Հարգելի պարոն էկոնոմիկայի նախարար, հարգելի կառավարության ներկայացուցիչներ, հարգելի բարձր տեխնոլոգիական ոլորտի ընկերությունների ղեկավարներ եւ ներկայացուցիչներ, հարգելի պանելային քննարկումների մասնակիցներ, հարգելի հյուրեր, շնորհակալություն այսօրվա համագումարին մասնակցելու համար։ Թույլ տվեք ներկայանամ, իմ անունը Վահագն Սահակյան, ես վիդեո ցանցի հայաստանյան գրասենյակի տնօրենն եմ։ Հակիրճ ներկայացնեմ վիդեո ցանցը։ Վիդեոն աշխարհի խոշորագույն հաշվապահական եւ խորհրդատվական ընկերություններից մեկն է, որն աշխատում է աշխարհի համարյա բոլոր երկրներում եւ ներգրաված են ցանցում 90-ից 1000 ավել մասնագետներ։ Այսօրվա մեր համագումարը նվիրված է տաղանդների խրախուսման եւ գնահատման, ինչպես նաև աշխատակիցների բաժնետիրացման հետ կապված հարցերին բարձր տեխնոլոգիական ոլորտում։ Ոլորտ, որն տնտեսության զարգացման գերակա ճյուղերից է։ Տարիներ շարունակ ոլորտն արձանագրում է աճ, տեղյակ ենք, որ ստեղծվում են կազմակերպություններ, նոր կազմակերպություններ, շատ կազմակերպություններ խոշորանում, ուժեղանում են, ինչպես նաև կարողանում ներգրավել նոր միջոցներ շարունակական զարգացումն ապահովելու համար։ Գիտենք, ոլորտից ակնկալվում են զբաղվածության թվի աճ, ինչպես նաև հնայում կշռի դերի բարձրացում։ Միևնույն ժամանակ այդ աճին զուգընթաց առաջանում են նոր խնդիրներ եւ նոր մարտահրավերներ։ Մասնավորապես առաջանում են հարցեր կապված կորպորատիվ կառավարման, ինչպես նաև աշխատակիցների պահպանման, տաղանդների ներգրավման եւ դրանց խրախուսման հետ։ Այսօրվա մեր համագումարի նպատակն է այդ հարցերի հանգամանալից ուսումնասիրությունը։ Մենք այսօր կունենանք թեմային վերաբերվող հիմնական զեկույցներ, ինչպես նաև 3 պանելային քննարկում։ Քննարկումների մասնավորապես եւ ակտիվ զարգացման փուլում գտնվող կազմակերպություններին, ինչպես նաև այն կազմակերպություններին, որոնք արդեն անցել են թողարկման փուլը կամ բավականին ճանապարհ են անցել կորպորատիվ կառավարման եւ աշխատակիցների բաժնետիրացման հետ կապված հարցերում։ Ուրախ եմ, որ նաև պանելային քննարկման կմասնակցի պարոն էկոնոմիկայի նախարար պարոն Քերոբյանը։ Նշեմ, որ պանելային քննարկումները մոդերատորներ են լինելու Հայաստանի ամերիկյան համալսարանի բիզնեսի եւ տնտեսագիտության քոլեջի դեկան պարոն Վաչե Գաբրիելյանը, ինչպես նաև կորպորատիվ կառավարման կենտրոնի հոգաբարձուների խորհրդի նախագահ պարոն Տիգրան Կարապետյանը եւ ասեմ, որ մեր խորհրդատվական ծառայությունների ղեկավար եւ գործընկեր Ալեքսանդր Շաղիկյանը։ Այսօրվա մեր համագումարին մենք նաև ցանկացել ենք կիսվել վիդեո գլոբալու մարտափորձի հետ եւ այդ շրջանակներում ներգրավել ԱՄՆ եւ Իսրայելից մեր գործընկերներին, այդ երկրների ընտրությունը պատահական չէր, ԱՄՆ-ն հանդիսանում է ոլորտի առաջատար երկրներից մեկը եւ մեր գործող կազմակերպությունները սերտ կապեր ունեն այդ երկրի հետ, իսկ Իսրայելը բոլորս տեղյակ ենք, որ ունի բավականին արդեն ձևավորված ստարտափների էկոհամակարգ, որը կարծում եմ նույնպես շատ հետաքրքիր է մեր համագումարի մասնակիցներին։ Վերջում ուզում եմ նաև առանձին շնորհակալություն հայտնել Synergy ընկերությանը եւ պարոն Հովհաննիսյանին այսօր մեզ հյուրընկալելու եւ համագումարին աջակցելու համար։ Ասեմ, որ սա մեր առաջին նման միջոցառումը չէ, նախորդը մենք կարողացանք նման համագումար անել հարկային թեմատիկայով, նույնպես կիսվելով հարկային գլոբալ տենդենսներով եւ նույնպես մասնակցում էին եւ վիդեո գլոբալի, մեր հայաստանյան եւ այլ երկրների վիդեոյի, ինչպես նաեւ պետական եւ մասնավոր հատվածի լավագույն հարկային մասնագետները։ Կարծում եմ բավականին հաջող անցավ եւ սա կլինի ավանդույթ նման միջոցառումներ կազմակերպելու համար։ Այժմ խնդրեմ պարոն Քերոբյանին բացման խոսքով նույնպես հանդես գա եւ ասեմ շնորհակալություն, որ այս
սերմ իր գրաֆիկում ժամանակ է գտել մեր միջոցառմանը մասնակցելու համար։ Շնորհակալություն։ Ագելի գործընկերներ, նախ ողջունում եմ բոլորին, այսպես վաղ առավոտյան հավաքվելու համար եւ հավաքվելու արդիվ շատ կարևոր թեմա ենք այսօր քննարկում։ Ես հիշում եմ, երբ 2012 թվականին Facebook-ը IPO արեց, Կալիֆոռնիայում տների գները 30%-ով թանկացավ, որովհետեւ 5000 հոգի միանգամից միլիոնատեր դարձան, եւ այդ այն մարդիկ էին, ովքեր բաժնետոմսեր էին ստացել Facebook-ից նախքան IPO անելը։ Խնդիրը շատ կարևոր է եւ տաղանդների համար պայքարը աշխարհում թեժանում է։ Իմ գործընկերները IT ինդուստրիայից չեն թողնի խաբել։ Ամենաարագ աճող աշխատավարձերը երևի այս ոլորտում են եւ տաղանդներ ներգրավելու պայքարում արդեն միայն երկրի ներսում չի, որ ծավալվում է, այսպես ասած, մրցակցությունը եւ այս պայքարում ներգրավում են մարդիկ ռեգիոնից, աշխարհի տարբեր երկրներից եւ բնականաբար մեր խնդիրը ստեղծել այն լավ միջավայրը Հայաստանում, որը թույլ կտա այս գործիքը արդյունավետ օգտագործել մարդկանց ներգրավելու համար։ Այսօրվա համաժողովի նպատակը կարծում եմ գտնել այն խոչընդոտները, թե որոնք խանգարում են այս գործիքի արդյունավետ օգտագործմանը եւ բնականաբար մենք կառավարության ներկայացուցիչներս պատրաստ ենք ամեն կերպ աջակցել, որպեսզի այդ խոչընդոտները վերանան եւ գործիքը հնարավոր լինի, այսպես ասենք, չգիտեմ, ակնթարթային օգտագործման, ես գիտեմ տարբեր ընկերություններում աշխարհի, ասենք նույն ամերիկյան եւ զարգացած անգլիական, եվրոպական, պես մի վարքյանում, ասենք, այդ հարցը լուծում են, տալիս են պայմանագիր, ստորագրեց, դարձավ պոտենցիալ բաժնետեր։ Այս տարի մենք որոշակի առաջընթաց ունենք, գիտեք, բաժնետիրական ընկերությունների մասին օրենքում փոփոխություններ են կարել եւ մտցրել ենք այսպես կոչված restricted stock-ի գաղափարը, բայց վստահ եմ, որ հարցը ամբողջությամբ չենք լուծել եւ կարիք կա, որպեսզի այսպես ասենք հղկենք ճանապարհը, բարձեցնենք եւ գործիքը ավելի կիրառելի դարձնենք հայկական IT ընկերությունների համար։ Իհարկե մենք բացի սրանից ունենք նաեւ մեկ այլ լուրջ խնդիր, երբ մեր ամերիկյան գործընկերների հետ խոսում ենք, թե ինչ տնտեսական հարաբերություններ ունենք իրենց հետ, ամենակարևոր հարցը, որ մենք բարձրացնում ենք, դա այն է, որ հայկական ընկերությունները, IT ընկերությունները հենց փոքրի շատ մեծանում են, միանգամից էմիգրացիա են լինում ամերիկյան յուրիսդիկցիա եւ մենք կորցնում ենք բազմաթիվ ընկերությունների այս ճանապարհին, իհարկե տաղանդները մնում եւ աշխատում են Հայաստանում, բայց հիմնական ավելացված արժեքը տեղափոխվում է ԱՄՆ, մենք նաև մտածում ենք այն մասին, թե ինչպես հայկական հայաստանյան յուրիսդիկցիան դարձնենք հետաքրքիր IT ընկերությունների համար։ Բոլորիս մաղթում եմ արդյունավետ օր եւ որ բազմաթիվ առաջադրանքներով այստեղից մենք հեռանանք։ Շատ շնորհակալություն բոլորին, մաղթում եմ լավ օր։ Շնորհակալություն պարոն նախարար, բացման խոսքի համար եւ անհամբեր սպասում ենք ձեր հաջորդիվ նաեւ պանելային քննարկմանը։ Հարգելի համաժողովի մասնակիցներ, ես Ալեքսանդր Շաղիկյանն եմ, Republic of Armenia ընկերության խորհրդատվական ծառայությունների ղեկավարը եւ այսօր իմ հարգարժան գործընկերոջ Արոն Չիլինգայանի հետ հանդիսանում եմ համաժողովի համակազմակերպիչը։ Իհարկե համաժողովը չէր կազմակերպվի, եթե մեր հրաշալի թիմը չլիներ, ում կտարբերակեք մեր այս բեյջերով եւ ազատ զգացեք որևէ հարցով դիմել, սիրով օգտակար կլինենք։ Մի քանի արագ տեխնիկական նաեւ տեղեկատվություն, որ համաժողովը on-line հեռարձակվում է եւ ունեն գոլեգաներ նաեւ
Հայաստանից եւ արտերկրից միացող համաժողովի մեր արտերկրյա գոլեգաները շուտով կմիանան եւ կսկսեն առաջի հիմնական զեկույցը, նաեւ այն մասնակիցները, ովքեր այս պահին on-line միացած են, խնդրեմ ձեր հարցերը կարող եք հարցերի համար նախատեսված մասում գրել եւ մենք վստահ կլինենք, որ դրանք կհնչեն։ Այժմ խոսքը տանք մեր հիմնական առաջին զեկուցողներին, Ջեյսոնին եւ Ջոյին, ովքեր կներկայացնեն ԱՄՆ տեսանկյունից ESOP-ի կարևորությունը եւ դրա առանձնահատկությունները։ Jason, Joe, are you hearing us? Yes, we are. Yeah, perfect. Good morning in Yerevan time and good late evening in West Coast, right? Thanks for Yes. your dedication. I mean, it's pretty late there. We really appreciate your time joining such a late hour. So the floor is yours. The audience is set it up, and we are looking forward to your great presentations. Okay, perfect. Thank you. Let me. So thank you everyone for having us. Jason Brooks, I'm a managing director and lead our compensation consulting practice here for BDO in the United States. And along with me tonight is Joe. Yeah, thank you, Jason. This is Joe Pancamo, managing director also in our global employer services practice. My background is in the global mobility and global equity space. So we've been asked to focus on stock options as a tool to retain and motivate talent, with a particular focus on the United States. So just wanted to start with some context in the environment right now in the United States and really throughout the world. And employers are really struggling to attract and retain talent. There are a number of employees leaving the workforce. There are a lot of employees looking for new jobs. And when companies have jobs out there in the market and are trying to recruit talent, they're having a really hard time finding jobs or finding applicants for their jobs. So just wanted to start with some statistics about that, and just having 5 times the number of jobs, particularly in remote, and now that employees can kind of work from wherever they are, really increases the pressure on employers to designing a compensation program that can attract and retain the talent. I know, so why stock options, and in particular in the United States? One is that employees feel like owners. They realize that they work hard, they're contributing to the value of the company, and that they can participate in that over time. And that's really exciting. When we're thinking about the tech industry in particular, it's expected that stock options are going to be provided. There are a lot of message boards and applications that people have on their phones, Fishbowl, Blind, and others, where employees that either work at a company or are scouting out and looking at companies actually provide information and on the stock option program. Are stock options provided? What are the terms? Are they valuable or not? And employees can find a lot of information out there even before they start talking to employers on whether or not the options are being provided. A lot of tech startups don't have a lot of cash. They require a lot of cash to get off the ground, to invest in products, and providing equity can help offset that. And companies often provide lower base salaries. They don't always have bonuses, and the stock options can really help that. Talent retention, stock options are a tool that are given to employees over time. And so if employees leave, they lose something, and that can really help retain talent. And then finally, particularly in the US, there's tax and accounting rules that make stock options preferable over cash or over restricted stock or restricted stock units, namely that employees are not taxed until the stock options are exercised. There's no taxation upon grant or upon vesting, where depending on how cash-based awards or restricted stock is structured, employees may actually have to pay taxes without being able to monetize the award, given the illiquid nature of private companies.
And so those are a number of the reasons why stock options in particular are being used. Wanted to also provide a little context that when we talk about stock options, we're really thinking about the startup or private company. Once companies start transitioning to the public markets, either and go through an IPO in the United States, expectations change. And it's not necessarily because the company has changed or the growth expectations of the company has changed, but it's the FANG companies, the Facebook, Google, Amazon have really set expectations here in the United States. And workers in the tech space expect restricted stock units. They have more guaranteed value than stock options. Employees understand it more when they can see the stock price go up and down on a daily basis. And a lot of employees, as soon as they vest, they convert them to cash anyway. They don't hold and have the benefits of stock options. The vesting also tends to shorten in 3 years or less. There are a number of tech companies that I'm aware of that are actually going to 1 year vest. They're not even really using restricted stock awards as a retention tool anymore. They're just providing compensation. And the vesting and participation can start changing. But when you're thinking about a startup and thinking about creating a pool, what are the key questions? One is how much of the company should be set aside for the stock option pool. In the US, typical pools that we see are about 10 to 20% for high tech. It can vary, it can be lower, it can be higher, but the starting point when we're working with companies is generally 10 to 20%, depending on the size of the company and the number of expected employees. Next, how often should grants be provided? Should they only be provided upon hire, or should companies think about stock options as part of the annual compensation year over year? And this really varies. There are a lot of startups that only provide stock options one time upon hire, and then there's no expectation for future grants outside of maybe a promotion or select retention. There are companies that do provide it annually. And this is really more a philosophical discussion in how companies want to set their comp philosophy and communicate that with their employees. Also, what's the company's growth expectations for both valuation and for headcount? Valuation is important to think about how much value the stock options may have for employees. I know it's in private companies, employees don't usually understand the value of the company. How much is it worth today? How much is it going to be worth tomorrow? What is a stock option? And so instead of thinking through grant value or tools that may be more readily apparent in a public company, oftentimes companies will actually provide growth expectations and provide an Excel model and say, if the company's valuation is going up 10% a year for 5 years, this is what your stock option's worth. And so it's a way to communicate and set expectations for their employee. And the headcount is really important to understand dilution over time. If there's a really heavy growth expectation in headcount, companies often need to be a little more conservative with their equity grants and really build that in to the expectations. Otherwise, there can be some very difficult discussions with shareholders about and investors about the need to have more equity provided and further dilute their holdings as well. A couple other considerations is what happens at employee termination. Again, in the private market, it's not readily available for the employee to go out and exercise a stock option. So that needs to be thought through and mechanisms provided. And then the other big challenge is what happens if there is no liquidity or exit event, right? If the stock option's provided, it's all about future value, the value that's created. And if the company does not look to sell, then there's going to be some pressure to find other ways to monetize the employees so they can start to reward and take some money off the table and get rewarded for all their hard work. On the right, we have some typical terms in the US. Again, we do see designs that vary from this,
but oftentimes when we work with startups in the tech space, these are the typical provisions. Stock options have 7 to 10 year terms. Vesting is over 3 to 5 years. Generally, there's no vesting for the first 12 months or a year, and then monthly or quarterly vesting after that. So fairly frequent vesting from there. And again, the monetization liquidity is usually not guaranteed. So there's no embedded put or call rights. And it's really uncertain from the employee when and how they're going to make money, which is why they often ask for even more stock options than companies where we do see guaranteed liquidity provided. A couple more considerations is just thinking through the stock option program from the beginning. The first one here really is important: plan governance. Usually the startups do not have a lot of structure behind them when it comes to HR processes. Startups in the tech space tend to be very lean, not necessarily have a formal HR department. And so, but starting the plan governance from the beginning can save a lot of headaches and problems down the road. So what do we mean by governance? It's getting the right approvals from the board or whoever's acting as the board, making sure the grant documentation and acceptance is in place, thinking through record keeping. How are grants going to be tracked? What happens if employees leave? What happens if employees do not accept and sign their grant and return the documentation? This can be really important as companies look to sell or look to exit to the public markets. It can take a lot of work and a lot of time to make sure that equity ledgers and cap tables are correct. And so whoever's buying the company actually knows who has a claim as a shareholder. And in the global company, thinking through immigration and employment laws, what we've been discussing to date is typical in the US market due to US tax rules. But if you have employees in Armenia or other countries as well, the laws may be different, the tax rules may be different. Or what happens if employees are moving around the world? And Joe will touch a little bit more on that, and making sure the right tax withholdings are being done in every jurisdiction. And again, a plan for what happens if the value does not go up as intended. In particular, if at some point valuation decreases, that can put a lot of pressure on employees and figuring out what to do. And then finally, thinking through employee communication and making sure employees understand how stock options fit within their broader company strategy. Excuse me. And with that, I will turn it over to Joe. Thank you, Jason. Let me share my screen here and get to our presentation. Okay, so what we're looking at from this perspective, understanding now coming off of the introduction that Jason has provided for us on the compensation space and equity, deferred compensation, and why this is of interest to many companies, especially in the tech space, is layering that on from a mobility perspective and the concerns that companies need to really understand and have a plan for as they move forward and as they grow and become more of a mature company or organization. Several considerations need to be made, and with COVID-19 in the last couple of years, the spotlight has really shined bright on these different areas and pulling in the right heads of each department to make sure that everything is checked off from that perspective. Corporate tax, individual income tax, Social Security, each one of these have their own underlying characteristics that companies need to understand and really dive into the details to clear off any compliance issues. From a corporate tax perspective, and with the consideration of mobility, a globally mobile workforce and moving individuals across borders, countries, even here in the United States, domestically, we look at this from a state-to-state perspective. As we're moving that talent, and it's whether it's for a project or a definitive move, what does that do at that corporate tax level? Does that pull an organization into what we tend to deem nexus or permanent establishment? Does that pull them into that host country for any additional obligations? And these obligations can vary.
They can vary from simple reportings to payroll obligations to corporate income tax in and of itself. And of course, the double taxation component is always prominent. And you may be dealing with country combinations that do not share income tax treaties, and local tax laws are going to apply in those situations. So getting these elements right and lined up is very challenging and requires a lot of planning. And this trickles down to the individual at the individual level as well. From a US perspective, the US is one of the only countries globally, a very small amount at this point, that tax their citizens on worldwide income. So a US citizen moving to another country to take on an assignment for a period of time will continue to have a US tax reporting obligation. Of course, there are provisions in the tax code to help to avoid double taxation, or at least mitigate that. But these don't come easy. They're pretty complex laws and rules and regulations that have to be looked at to make sure that everything is in a streamlined fashion and being covered off. And Social Security in itself has its own tax regimes. I'm sure many have experienced that. The income tax treaties are separate from the social tax treaties, and there's a lot that needs to be looked at from that in a detailed way. Now, carrying on these obligations even further, we have the payroll elements, the total rewards or the equity compensation departments that Jason was just discussing, and transfer pricing elements. So again, we're focused on the mobility or the mobile workforce and the trigger points and what these organizations need to consider as they're moving people and as they're compensating them with certain compensation elements that might be different from structured base salary. If we're looking at equity compensation, we are really concerned about the reporting obligations on a worldwide basis, all based on the activity of the individual, their travel, and the rules and requirements from one location to the next. And as I mentioned earlier on, we have the corporate element as well. So transfer pricing between entities, making sure that transactions in themselves, are they done at an arm's length? Have we done the studies? Very important to look at all of these elements in a detailed fashion. And the payroll tax, coming back to the beginning of this, the payroll tax is very important. This is the one item that a lot of companies tend to find themselves on the hook for, or really find themselves in a lot of trouble. They're moving individuals around. Three more considerations that I would put to the group, and this is really something that should be looked at the beginning of any kind of employment structuring or considerations for mobility, but immigration and employment law. Often enough, I get that phone call that says, we're looking at moving into this new country. We have one individual. This is our first expat. We've never done this before. What does it mean for us? And my immediate response is, well, have you consulted with an immigration attorney? In the United States, accounting firms cannot practice immigration law. It's not permitted by the regulations. So we have to maintain our referral network for situations such as this. But it's always my first response to a client or a potential client. Have you considered the employment laws of that country? Can you get this person into that country legally? Before we even start discussing tax or compensation structure, have you cleared this one item? Have you checked the box here? Because that's so important. From there, if they feel like things are in order and visas are in place, okay, now we can be thinking about compensation structure and what that might look like. And how does this go, further into the future, especially if it's a new location for an organization. We really get into the concept of talent management. Jason mentioned very early on, retention of key talent and what do we need to do? Well, now that you have these individuals and you've placed them safely in a new environment, do they have the resources? Are they able to operate to meet specific performance metrics? And what does the ongoing check-ins look like? So it's a vast spectrum, a dynamic here that is constantly requiring some checks and balances to ensure that not only is the organization achieving its goals, but from a talent perspective,
we have the right people in the right locations, and we're able to objectively monitor performance and ensure compensation is benchmarked at least on an annual basis is one of the standard measurements here in the US. Now, challenges with equity management, as you might expect, there are quite a few, but tax and compliance continue to be number one on the list. As I mentioned earlier, understanding the taxation from one location to the next is very challenging in and of itself, but doing the compliance and making sure you have the right forms in place is also very challenging. And without the right team in-house to help with the monitoring of the dynamic regulations and the forms and the requirements, this continues to be a concept that creates an additional administrative burden for those total rewards teams, the compensation and benefits teams, the HR teams. They're constantly on the focus of the tax, the compliance issues, the dynamic regulatory changes, and the administration of it all. And communication is key as well. Having those conversations, we often get the call or the email that says, we have a talent pool of VIP executives, and they don't quite understand how they went from a gross valuation of income down to this net number. Where did all the money go? And we have to explain, well, obviously there's a spectrum of withholding across the different locations that this individual has conducted business. It's very helpful if you're able to provide some form of report or some form of file that shows the reduction from gross to net and where that money's been allocated. And it's not often easy for a company to do so. So three main challenges that really face organizations in the equity space are the dynamic regulatory changes in tax laws from one location to the next and keeping up with that. The data as well, the information that is required to understand that we are doing this in the correct fashion. We're talking the travel locations, information on the individual, their citizenship, their residency, the profile, all in one encompassing report. And then having this done in a time-sensitive approach. We're dealing with executives, and executives are not ones to be very patient when it comes to these compensation structures, and things need to be spot on. So there's a lot to be considered in that space, and this is always evolving. There's constant changes as well. And I mentioned earlier the treaties and the totalization agreements. Not often easy for employees to understand, so that communication has to start at the very beginning with the plans, but follow through to the end of the actual transactions to easily demonstrate to the employee how all things have come together. And I mentioned the compilation of big data. Again, there's a ton of information that is required to be reviewed when you're dealing with a mobile population, business travelers, executives on assignment, and compounding that with this form of compensation. Understanding the various dates as part of the award itself, the grant date, the vest date, the exercise date, the elections. When you look at these different dates and you layer that onto the regulations in the different locations, they might mean different things. A particular form of deferred compensation could be taxed at grant in one country, vest in another, exercise in a third. Pulling all of that together is very difficult without in-house technical knowledge, or at least a consultant that's readily available to explain not only to the organization and the payroll departments, but also to the individual on the spectrum of where the compensation is delivered across multiple locations. And thirdly, as I mentioned earlier, the time sensitivity. So when an individual is ready to exercise an award or there's a vesting, they want to understand that it's this value in time, and that things will be transacted in a real-time way, and not that we're executing a transaction today, but things aren't settled until next week. And again, we look at the different dynamics between countries, and there may be regulations on when this must be settled. From the time the individual purchases stock or sells stock, different countries will have different rules on when that must be cleared in order to avoid fines and penalties.
And what this takes us to, and we're seeing this a lot in the United States specifically, but specifically in the tech industry, is this move to automation. And of course, many benefits to do so. And we compare that to the risks of continuing to do this form of equity transaction or compensation planning in a manual way. Of course, we're improving efficiencies. We're relying on data and algorithms updated in a periodic fashion to keep up with the regulatory changes. But there's also this reliability factor to ensure that as transactions are taking place, as soon as there's a click of the button, we're receiving our results. If we were to take an example of an individual that's traveled to 3 different locations and has a stock event, to think that an organization may have to call a consultant to say, help me understand how this transaction impacts this individual in these 3 different locations, you could expect that this could take a few days, and the time zone differences alone may not allow for a real-time result. So that by itself is driving the automation. And of course, there's the data security, the audit trails, being able to have that information at your fingertips are major advantages to companies to move in this direction. Whereas in the past, we've had this drag of doing things in Excel and cumbersome files. And again, seeking out advice from our advisors in multiple locations, which has caused organizations to miss those deadlines and incur penalties. And from a payroll perspective, potentially look for corrections to be made because things could not have been done from the start in the most accurate fashion. And to the employee, not receiving the correct comp or amount of shares as previously expected would be a major issue as well. So what that takes me to is what BDO has engineered and developed with the support of the BDO International Network, yourselves included, and that's our Global Equity Mobility Solution, termed GEMS. The GEMS technology allows us to pull this data, the employee information, the award information, the location information of that individual, to pull that information into our complex algorithm system and do the calculations based on all of these components and return the reports to the organization and their payroll departments, as well as their employees, to really lay out for them in a clear-cut way the transaction of itself, the gross income, the tax withholding by location, and the net result to the individual. Now, what we would typically do is see a employer have a equity administrator or an interface such as a Fidelity, an E-Trade, a Morgan Stanley, a ShareWorks, et cetera, they would interact with, and that's their user interface or their host site to maintain information on their employees and the equity comp itself. We would pull that feed from these organizations and batch load that to our system and return the results. And that product is something that we've received a ton of feedback on, in the sense of, this is very helpful. This is exactly what our payroll departments need. It makes a lot of sense to our employees. We're finally at a point where we can clearly understand not only the gross income element from the transaction, but where all the tax needs to go and the amount of income and tax withholding in of itself that should be prorated and distributed. So these schedules are really what we're finding organizations seeking for multiple reasons, and it has really performed well for us here and our clients. There's additional resources on our site, including a link to a demonstration video on the Global Equity Mobility Solution. That link is in this slide deck, and I believe everyone will receive a copy of that. But there are articles and there are case studies, much material to be had on what we're doing in the United States from a global equity perspective. And I thank you for your time, and I think we're on schedule to open for any questions. Thanks, Jason. Joe, yeah, you backed us to the right schedule now, so thank you very much also for managing on time. Yeah, let's pull some questions for you, right?
Hi, first of all, I would like to thank you for the presentation. This was really very insightful. And I have the question regarding pay parity and pay differentials. You have mentioned it in the presentation. So I would like to know your perspective, whether or not the amount of stock options should be different regarding on the locations. I know the compensation should be different, but I would also like to know your perspective, whether or not that should be different as well. And thank you. Yeah, great question. And it's a very timely topic and a challenging question for companies. Generally, companies want to structure the pay to align with the local talent markets and make sure people are appropriately paid for where they're working, whether that's across countries, different cities, different states or territories. And we see different approaches. And I think an argument for having different approaches is to make sure that the equity and the number of stock options being granted is best reserved for where it has the best return on employees. So if you have jurisdictions with higher demand, higher comp expectations, there's the greater ability to pay more equity, as opposed to having a one-stop or one-way approach where you may have some jurisdictions where people are paid above market and some jurisdictions are paid below market. But again, I've worked with companies that have taken both approaches. There's advantages and disadvantages of each. But I think one of the big questions is if you do have the one single approach, are you able to attract and then in particular retain talent in all jurisdictions with that approach? I am Ashot Ovanesyan, CEO of Synergy International Systems. I have two questions, and I think Jason may be the right person to address this. First one is at the time of exercising of stock option, when is the time that to pay taxes? One is at the time of when vesting ends, or at the time that the stock is being sold. There is certain debate here in Armenia in this regard. And the second question is for privately held companies. I think the most important is to make a right valuation at the time of issuing options, but it cannot be maybe one-time job, because then you are giving your stocks over time. And then what does it mean that you have to frequently evaluate your company? So these are two questions. Thank you. Both are very important, especially in a private company. So in the United States specifically, assuming the stock option is structured correctly, there is no taxation prior to exercise. So the award can be granted, the award can vest, and there's still no taxation to the employee. The employee is only taxed upon exercise. So that means that the employee actually receives value if they were to exercise and sell their share, and then taxes would be paid at that time. If you in the US, if you have a restricted stock award or a cash-based stock option, so a phantom stock option, there's a risk that taxation would happen upon vest. So then employees may actually have to pay cash out of pocket to pay for taxes, and then not actually monetize or sell their share till a later point in time. And on the second point for valuation, again, that's really important, because one of the conditions to make sure a stock option is appropriately granted and structured in the United States is that there's not a discount to the exercise price. So whatever the exercise price is, it's at least equal to, if not higher than the grant date fair value of the stock option. And so it's section 409A. There's a lot of components to it, but that's one of the key things. And so privately held companies do have to go get a valuation from a company like BDO or other experts out there. And it's generally done at least once a year. You're right, if a company is going to be granting equity, you need to have a timely valuation done.
There's debates on whether kind of what does timely mean? How frequently do you need it? Generally kind of a month to a quarter. So 1 to 3 months, assuming there's no big changes to the business, will usually suffice. But you're right, if you were to grant stock options, say on a quarterly basis, so every 3 months, you would actually may have to get a valuation done every 3 months. Yeah, and Jason, I think I'll add to that it's interesting on the stock side of this that we might have 2 tax trigger points. Okay, I receive value, I pay tax, what we would consider ordinary income tax up front, just based on our progressive tax bands. But now that I own these shares, I might wait some time and sell them later in the future. Well, now we have a capital gain component, and at least here in the US, there is a preferred tax rate on capital gains. So there could be 2 tax trigger points when dealing with equity compensation. Great. Thank you very much, colleagues. Thanks for great presentations and for taking questions. Thank you very much. We'll be in touch. Thanks. It's our pleasure. Have a good day. Great. Thank you, everyone. Հարգելի համաժողովի մասնակիցներ, այժմ կունենանք առաջին մեր պանելային քննարկումը, խնդրենք մեր պանելիստներին, առաջինով մեր պարոն Վաչե Գաբրիելյանին, պանելի մոդերատորին, պարոն նախարար Համեցեք, պարոն Պողոսյան, պարոն Մելքոմյան, Տիկին Գևորգյան եւ պարոն Չիրինգայան, Համեցեք։ Շնորհակալություն ավելի համար եւ այս իրադարձությունը կազմակերպելու համար։ Ճիշտն ասած, մանրամասն լսելով ներկայացումը ունեի երկակի զգացում։ Վերջերս կարծում էի մի շատ հետաքրքիր վերլուծություն աշխատակիցներին տրվող օպցիաների վերաբերյալ եւ այդ վերլուծությունը վերաբերում էր ինչ կլիներ Բարսելոնայում, եթե Մեսսիին աշխատավարձի բարձրացման փոխարեն տային stock option, այսինքն իրացնելու իրավունք, եւ հաշվարկը բավական պարզ ու հետաքրքիր էր, այդ դեպքում ընդհանուր աշխատավարձի ֆոնդի ավելացում տեղի չէր ունենա, Մեսսին կլներ ավելի հարուստ, որտեղ Բարսելոնայի արժեքը ավելի բարձրանում էր, իսկ հիմա իրանք ընկել էին հակառակ բանի մեջ, այսինքն ակնհայտորեն սա լավ լուծում է եւ կարող է հատկապես տաղանդի վրա հիմնված կազմակերպությունների համար էական ազդեցություն ունենա։ Մյուս կողմից նայելով են մանրամասն գործիքը Ջեմսա կոչվում, եթե չեմ սխալվում վիդեոյի պարագայում, որը ներկայացնում էին մեր գործընկերները Ամերիկայից, իմ մոտ են տպավորություններ, որ Ֆորմուլա 1-ի համար Մակլարենի վերջին մոդելն ենք նայում Հայաստանի ճանապարհների համար եւ ասենք ինչպես ենք դա քշելու։ Հիմա մեր իրականությունը այս երկուսի մեջտեղում է եւ այս երկուսի մեջտեղում մենք պետք է գտնենք այն կետը, որտեղ մենք գտնում ենք այն, ինչ որ աշխատում է Հայաստանի համար եւ Հայաստանի համար աշխատելու տեսակետից ինքը տրամաբանական է տաղանդը մասնավորապես խրախուսում է, որպեսզի մնա, ավելի բաց լինի եւ այլն, բայց դրա համար պետք է տեղայնացնենք, որովհետեւ մեր հիմնական ընկերությունները, որոնք աշխատում են այդ մոդելով կամ աշխատելու են Երևի թե դա այն ընկերություններն են, որոնք խոշոր միջազգային ընկերություններ են, հատկապես IT սեկտորում մենք ունենք Synopsys, մենք ունենք Siemens եւ այլն, որոնք ցուցակված ընկերություններ են եւ դրսում են, բայց այդտեղ ամբողջ ենթակառուցվածքը ըստ էության ամերիկյան է եւ այդ ամերիկյան ենթակառուցվածքի վրա աշխատելը ըստ էության այլ տրամաբանություն է։ Հայաստանյան կազմակերպությունների տրամաբանության մեջ այլ է եւ իրանք Պարոն նախարարը նշեց իհարկե, որ կա խնդիր եւ կառավարությունը աշխատում է այդ ամեն ինչը տեղայնացնելու համար restricted stock options-ների գաղափարն է մտցվում եւ այլն այդ ամեն ինչը կա, բայց միևնույն ժամանակ անգամ եթե այդ ամեն ինչը լինի,
զուտ կապիտալի առկայության տեսակետից միևնույնն է բոլոր ընկերություններն ուզում են գնալ դրսում ցուցակվել, որովհետև այնտեղ կապիտալը ավելի էժան է եւ ավելի հասանելի է եւ այլն եւ այլն։ Հիմա եթե վերցնենք մասնավոր ընկերությունների համար շատ հետաքրքիր հարցեր պարոն Հովհաննիսյանի հարցը, եթե դուք ուզում եք մնալ մասնավոր եւ այդ մասնավոր մնալու տրամաբանության մեջ երևի թե շատ դաժան ձևակերպում տամ, եթե դուք ընդհանրապես ցանկություն չունեք գնալու ցուցակման եւ մասնավոր լինելով stock option տակ, այդ պարագայում քանի որ դրա լիկվիդայնության արժեքի եւ այլնի վերաբերյալ հստակ պատկերացումները չկան, երևի թե միակ շահող կողմը լինի այն կազմակերպությունը, որ իրականացնում է դրա հաշվապահությունը, որովհետեւ մեծ քանակությամբ աշխատանք է կատարվելու, բայց եթե դուք երբեք ցուցակման հետագայում չեք գնալու, այդտեղ թե լիկվիդայնության, թե թղթի արժեքի, թե վստահության տեսակետից բազմաթիվ խնդիրներ են գալիս։ Հիմա եթե մենք ունենք այն լանդշաֆտը ընկերությունների եւ կազմակերպությունների, որ ունենք, որ շատերը կան, որ աշխատում են արտասահմանյան ընկերությունների այստեղ, այսպես ասած, հետազոտական եւ մշակման լաբորատորիաներում, բայց իրենց ֆինանսական, մարքեթինգային եւ այլ գործունեությունը դրսում է իրականացվում։ Իրանց ֆինանսական գործունեության կարգավորումները դրսում է իրականացվում։ Տեղացական ընկերությունները մեծամասնությամբ ցանկություն ունեն գնալու դուրս, որովհետեւ կապիտալն ավելի էժան է։ Այս տիրույթում ինչպես գտնել եւ կարգավորել, եւ դա խոշորագույն հարցն է, որը երևի թե հանրային հատվածի մեր գործիչները, որոնք այստեղ են եւ ունեն խորը էքսպերտիզա եւ մտահոգություն այդ ամեն ինչը զարգացնելու համար, կարող են պատասխանել ինչ անել, որպեսզի այդ ընկերություններում եւ ոչ միայն այդ ընկերություններում զարգանան այս հարաբերությունները եւ այս բավականաչափ նոր գործիքը Հայաստանի համար ունենա ավելի լայն տարածում եւ արժի մեր արտադրողականության վրա եւ այլնի վրա։ Պարոն նախարար, եթե սկսենք ձեզնից, դուք կարող եք մի քիչ ավելի մանրամասնել հենց այդ ուղղությամբ գնացող աշխատանքները, որոնք դուք անում եք, որպեսզի ավելի հրապուրիչ դառնա թողարկումը, ասենք տեսական հարց տամ, այնպիսի երևելի կազմակերպություն, ինչպեսին մեզ այսօր հյուրընկալած Synergy International Systems-ը, որը եթե վեբսայթին հավատամ ունի մոտ 200 աշխատող, տենց է գրած, 300 աշխատող, մասնավոր ընկերություն է, Վաշինգտոնում եւ այստեղ հիմնական research hub ունեցող, ինչ պետք է կառավարությունը առաջարկի, որպեսզի պարոն Հովհաննիսյանը որոշի ցուցակվի։ Ճիշտ է, խնդիրը, այսպես ասենք, ամեն օր ավելի հետաքրքիր է դառնում, նաև հաշվի առնելով են, որ բազմաթիվ հայկական ծագմամբ ընկերություններ կամ հայկական հիմնադիրներ ունեցող ընկերություններ անցնում են արդեն բավական հետաքրքիր valuation-ների ցիկլի, մենք գիտենք ամենահայտնին իհարկե Glendale-ում ծնված Service Titan ընկերությունն է, որը վերջի գնահատմամբ մոտ 10 միլիարդ արժեք ունի եւ չգիտեմ Service Titan-ից այսօր գործընկեր ունենք թե չէ, բայց վերջերս այս մասնավոր զրույցներում ասեցին, որ այն աշխատակիցները, ովքեր ստացել են Employee Share Option Plan, արդեն մոտ 50 հոգի կա Հայաստանում, ովքեր արդեն միլիոնատեր են վիրտուալ։ Գիտենք, որ CRISP ընկերությունը, որի վերջի valuation-ը $120 միլիոն էր տարվա սկզբին, բոլոր աշխատակիցներին տրամադրում է ESOP եւ դա դառնում է ավելի տարածված process պրոդուկտային ընկերությունների համար։ Այսինքն եթե մենք խոսում ենք սերվիսներ մատուցող ընկերությունների համար, դա այդքան տարածված չի, որովհետեւ այդ ընկերությունների արժեքը չի մեծանում, իսկ այն ընկերությունները, ովքեր product են ստեղծում, այդ թվում նաև Synergy-ն, իրենք թանկանում են բավական արագ տեմպերով եւ բնականաբար, ինչպես պրեզենտացիայում էլ նշվեց, աշխատակիցներին պահելու եւ
աշխատատեղը հետաքրքրացնելու մեխանիզմներից մեկը, գուցե նաև ամենակարևորը, դա աշխատակիցներին բաժնետեր դարձնելն է, այսպիսի գործիքների միջոցով։ Դե ամեն ընկերություն ունի իր պլանը, հիմա ինչպես էլի քննարկում է, շատ ընկերություններ այդպես էլ չեն որոշում դառնալ հրապարակային եւ մնում են մասնավոր տիրույթում, այդպիսի հայտնի օրինակը Dell Computers-ներ, որ երկար ժամանակ public չէր, հետո ինչ-որ մի պահ դարձավ public, հետո բայց էլի դարձավ մասնավոր, ամեն մի ընկերության հիմնադիր կամ հիմնադիրների խումբ ինքն է որոշում ինչ ձևով ուզում զարգացնի իր ընկերությունը եւ իհարկե այդտեղ կառավարությունը շատ անելիք չունի, կառավարության անելիքը հիմնականում այնպես անել, որ Հայաստանում ստեղծվի այնպիսի միջավայր, որը կլինի ավելի մրցակցային, քան այլ երկրների միջավայրը, որպեսզի նույնիսկ այնպիսի գլոբալ ընկերություններ, ինչպես են Google-ը, Facebook-ը կամ մյուսները, երբ նայեն տարածաշրջանին եւ որոշեն, թե որտեղ է իրենց համար ավելի հարմար ունենալ տարածաշրջանային կենտրոն, այդ թվում նաեւ աշխատացնելով վիդեոյի գործիքը ավտոմատացման կարող են ասենք արդյունքում տեսնել, որ Հայաստանում այդպիսի կենտրոն ունենալը իրանց վրա ավելի էժան կնստի, օրինակ, քան մրցակից այլ երկրներում։ Մեր խնդիրը երկուսն է, նախ այսպես ասած պոպուլարիզացնել այս գործիքը, որը իմ կարծիքով հիմա բավական ակտիվ քննարկվում է, ներկայացվում է, մարդիկ պատմում են, որ բաժնետոմսեր են տրամադրում եւ այլն, եւ ստեղծել միջավայր, որը Հայաստանը կդարձնի ավելի մրցունակ այլ երկրների հետ համեմատվելիս։ Բարություն, պարոն Պողոսյան, հարցերից մեկը հարկման խնդիրն էր, որը ինչպես տեսակ նաև էական հարցեր բարձրացնում մտահոգությունների շրջանակում, երևի թե շատ հետաքրքիր կլինի, եթե մանրամասնեք մեր լսարանի համար օպցիայի իրացման պարագայում Հայաստանում հարկային պրակտիկան ինչպիսին է եւ արդյոք դա իրականացվում է թե ոչ, ասենք ենթադրենք, չգիտեմ, տեսական ասեմ, ընկերություններից որևէ մեկը ամերիկյան օպցիա է տվել ընկերության աշխատակիցներին Հայաստանում, նրանք դա իրացրել են, այստեղ հարկային պարտավորություն առաջանում է թե ոչ, գրանցվում է թե ոչ եւ ինչ որ ձև դուք ունեք իմանալու, որ դա գրանցվում է թե ոչ, որովհետեւ դա շատ էական է, ասենք բոլոր այն մարդկանց համար, ովքեր դա անում են, ընդ որում ոչ միայն այն մարդկանց համար, ովքեր առաջարկում են, այլև այն մարդկանց համար, ովքեր դա վերցնում են։ Շնորհակալ եմ, պարոն Գաբրելյան, կարևոր հարցադրման համար։ Մինչ պատասխանելը խնդրում եմ նախ թույլ տալ ողջունել այս հանդիպումը։ Անչափ կարևոր հարց ենք քննարկում եւ թեև վերջին 1-1.5 տարվա ընթացքում տարբեր ձևաչափերով, տարբեր միջավայրերում այս հարցը քննարկվել է, բայց սա թերևս հավաքական ու բազմաշահառու առաջին քննարկումը կարելի է համարել ու կարծում եմ այս ընթացքը կլինի շարունակական, որովհետև թեմային վերաբերող հարկային խնդիրները բավական բարդ են այն տեսակետից, որ պահանջում են հավասարակշռված լուծումներ։ Ի նկատի ունեմ լուծումներ, որոնք որևէ կերպ չեն զսպի այս գործընթացը, որը պետք է գնահատել որպես առաջադեմ, միջազգայինորեն արդեն ընդունվող, բայց եւ նույն ժամանակ չեն ձևավորի հարկման բազան ժամանակի մեջ մաշեցնելու անկառավարելի ռիսկեր։ Անկեղծ ասած,
Պարոն Գարփելյան, իրավակիրառ պրակտիկա որպես այդպիսին առանձնապես դեռ չկա։ Իհարկե կան գործող օրենսդրությամբ ամրագրված կարգավորումներ, գուցե կան արդեն նաև ձևավորված հարաբերություններ, այսինքն դեպքեր, երբ որ մեր հայաստանյան ռեզիդենտները ստացել են բաժնեմասեր, կառավարում են դրանք կամ նույնիսկ իրացրել են, եւ ցավոք այստեղ պետք է արձանագրել, որ լինում է շատ հաճախ, երբ հարկային հարաբերություններ կարգավորող օրենսդրությունը որոշակիորեն հետ է մնում նոր ձևավորվող իրողությունից, գուցե դա նաև ինչ-որ առումով բնական է, որովհետև նոր հարաբերություններ են ձևավորվում ու դրանք հարկային առումով կարգավորելու անհրաժեշտությունն է ծնվում, բայց այստեղ մենք պետք է փորձենք լինել հնարավորինս օպերատիվ, որպեսզի այս հարաբերությունները չմնան թերի կարգավորված։ Եթե փաստացի իրավիճակը գնահատենք, բաժնեմասի ստացումը ֆիզիկական անձի համար ըստ էության համարվում է ոչ դրամական եկամուտ եւ այստեղ նաեւ եթե փորձեմ միավորել պարոն Հովհաննիսյանի հարցը, երբ այդ հարկման պահը ծագում, ստանալուց, կառավարման ընթացքում, թե իրացնելուց, ինչ է ստացվում, եթե վերլուծենք մեր օրենսդրությունը, քանի որ սեփականատեր է փոխվում ըստ էության ոչ դրամական տեսքով եկամուտ է ստանում ֆիզիկական անձը, ըստ էության այստեղ հարկման հարց կարող է առաջանալ, եթե հիմնավորվի այն վարկածը, որ դա ըստ էության աշխատանքի դիմաց հատուցում է, այսինքն աշխատավարձի փոխարեն վճարված եկամուտ։ Եթե մի փոքր առաջ գնանք ու համարենք, որ նա պետք է կառավարի այդ բաժնեմասը ու ստանա օգուտներ, լինի դա շահաբաժնի տեսքով կամ հետագայում գույքի արժեքի ավելաճի տեսքով վաճառելուց, այստեղ նորից հարկման հարցեր են ծագում, շահաբաժինների մասը պարզ է, գույքի արժեքի հավելաճը, գիտեք, որ մեր քաղաքականությունը այստեղ այնքան էլ ագրեսիվ չէ, որը չեմ կարող ասել, որ լավ է, բայց իրողությունը դա է, արժեթղթերի տեսքով կամ արժեթղթերի հետ կատարվող գործառնություններից ստացող եկամուտները հարկման ենթակա չեն, այսինքն, բայց այստեղ որոշակի distortion ունենք իմ ընկալմամբ, որովհետև մի դեպքում կառավարումից ստացվում է շահաբաժին, մեկ այլ դեպքում վաճառքից գույքի արժեքի հավելաճ, այստեղ մտածելու բան կա, որպեսզի կարգավորումները լինեն ներդաշնակ, անկախ նրանից, թե որ փուլում է եկամուտը ստացվում եւ ինչ տեսակի եկամուտի ձևով, ընթացքում շահաբաժնի, հետագա վաճառքի դեպքում capital gain-ի եւ այլն։ Սրանք հարցեր են, որ պետք է քննարկենք, բայց չեմ ուզում ասել մենք նախապայմանով ենք մտնում քննարկման, բայց մեր խնդրանքն է, որպեսզի ինդուստրիան հնարավոր շահառուները նաեւ ըմբռնումով մոտենան այն ռիսկին, որը մենք բարձրաձայնում ենք, մենք տեսեք եկամտային հարկը շատ արդյունավետ հարկ է մեզանում։ Կարելի ասել առանց ռեսուրս ծախսելու կառավարությունը հավաքագրում է այս հարկատեսակը, որը երկրորդն է իր ունեցած կշռով հարկային եկամուտների կառուցվածքում, ի նկատի ունեմ հարկային գործակալի ինստիտուտը շատ լավ աշխատում է եւ սա շատ էֆեկտիվ հարկ է մեզ համար։ Ու բնականաբար շատ խիստ անցանկալի է թեկուզ փոքր կորուստներ ունենալ ու այս պարագայում մենք պետք է բավարար զգուշավորություն դրսևորենք, բայց ամբողջությամբ պատրաստականություն եմ հայտնում մեր մասնագիտական խմբի, գիտեմ այս ֆինանսների նախարարության, բարբերաբար հանդիպել, քննարկել, ես գիտեմ, որ նաև տարբեր մասնավոր խորհրդատվական կազմակերպություններ ունեն այս տեսակ նախաձեռնություններ ու կարծում եմ նաև, որ որոշակի պլատֆորմ է ձևավորված իդեմս բաժնետիրական ընկերությունների մասին օրենքում կատարված փոփոխությունների եւ հիմա դրա տրամաբանական շարունակությունը պետք է լինի հարկային միջավայրի ճիշտ ախտորոշումը ու ըստ անհրաժեշտության հավասարակշռված նոր լուծումների տրամադրումը։ Շնորհակալություն։ Շնորհակալություն պատասխանի համար, եթե ես ճիշտ հասկացա, քանի որ դեռևս այդ ուղղությամբ եկամուտներ չեն գեներացվում, դա ձեր ուշադրության կենտրոնում չի, հենց եկամուտների գեներացիան սկսեք զբաղվել։ Այսինքն այս ընտիրույթն է, որը տեղ կա աշխատելու բոլոր ընկերությունների համար,
քանի որ ազատ դաշտ է հնարավորինս եւ այդ ազատ դաշտում ինձ թվում է կարելի է էքսպերիմենտներ անել եւ հասկանալ թե ինչպես կաշխատի։ Այ դրանից հետո երբ որ այդ ամեն ինչը կլինի, նոր կարգավորումները կգան։ Բավական հետաքրքիր հարցադրում էր, եթե Ամերիկայի Միացյալ Նահանգների դեբատներին հետևում եք, արդյոք գույքի ավելաճի մասը հարկվում է թե ոչ, որովհետև մեծ ցանկություն կար Միացյալ Նահանգներում առանց իրացման գույքի ավելաճը հարկելու, քանի որ այսպես կոչված հարցեր դրվում միլիարդատերերի հարկի մասին, որովհետև շատ ընկերություններ են, որոնք խոշոր ընկերություններ են, ասենք Oracle-ը եւ այլն, այնտեղ որպես կանոն CEO-ները չեն ստանում շահույթ եւ չեն ստանում աշխատավարձ, ասենք $1 աշխատավարձ կարող են ունենան, եւ դեպքում ինչպես են ապրում եւ ասենք հաշվին է Լարի Էլիսոնը ունենում աշխարհի երկրորդ ամենամեծ յախտան։ Շատ պարզ ինքը շահաբաժինների գրավադրմամբ վարկեր է վերցնում եւ այդ վարկերով բան անում, քանի որ դա վարկա չի հարկվում, ըստ էության սպառումը ամբողջ տրամաբանությամբ գնում է դրան։ Հիմա դրա մասն են մտածում ինչ կարան անեն, ինչ չեն կարող անեն, բայց եղած մեխանիզմի շրջանակներում չկա։ Այսինքն թեև քաղաքականապես շատ մեծ ճնշում կար Միացյալ Նահանգներում այդ հարցի վրա, որպեսզի գույքի հավելաճի չիրացված մասը, որի հետևանքով սպառումը միլիարդատերերի մեծացել է եւ այլն, ամեն դեպքում դա կարող է շատ ավելի մեծ խնդիրներ ստեղծել այլ ընկերությունների համար, որտեղ չկան, եւ այդ գիծը քաշելը թե որտեղից էր, մի այլ խնդիր է։ Եվ բացի դրանից շատ ընկերություններ կան, որոնք, ասենք, կոնկրետ հիմնադիրներից այդքան կախված չեն, իրենք ունեն նաև պաշտպանական մեխանիզմներ, էական սահմանափակումներ կան, թե դուք ինչի վրա ինչը կարող եք գրավադրել, այսինքն մեծ քանակությամբ գրավադրում եւ դրա վրա պարտ վերցնել հնարավոր չի, վարկեր վերցնել հնարավոր չի, որովհետեւ եթե այդպես եք անում, տեսականորեն վտանգ եք ստեղծում, որ կարող է հետագայում Վարժնետոմսի արժեքը ընկնի։ Մի խոսքով ահավոր հետաքրքիր թեմա է, բայց առայժմ, ինչպես ես եմ հասկանում, Հայաստանի պարագայում այդ այն հարցը չի, որի մեջ էական զարգացումներ կան եւ ազատության բավականաչափ մեծ աշճան կա այդ ամեն ինչը փորձարկելու եւ կարծում եմ, եթե ազատության մեծ աշճան կա փորձարկելու, հարկ է փորձարկել, դրանից հետո արդեն եղած փորձի վրա կառավարությունը կսկսի այդ կարգավորումներն անել։ Հարցս կուզեի ուղղել բարձր տեխնոլոգիաների նախարարության գլխավոր քարտուղարին, քանի որ ինդուստրիայի հետ հիմնականում աշխատում է ձեր նախարարությունը, դուք կարող եք նշել այս ուղղությամբ որևէ քննարկումներ, հատկապես խոսքը վերաբերում է այսպես ասած թվային ինդուստրիային, ունենում եք, չեք ունենում եւ դրա վերաբերյալ կա արդյոք նախաձեռնություններ, որոնք նախարարությունն իրականացնում է։ Շնորհակալություն միջ հարցին անդրադառնալ, ես ևս ուզում եմ շնորհակալություն հայտնել հավերի համար եւ այս կարևոր հարցերի քննարկման համար։ Ես ուզում եմ հարցին անդրադառնալ երկու տեսանկյունից։ Այստեղ խոսեցինք տաղանդների ներհոսքի հետ կապված հարցերի մասով, ես ուզում եմ նշել, որ նախարարությունը կարևորում է տաղանդների ներհոսքը դեպի Հայաստան եւ հայաստանյան տեխնոլոգիական համակարգ եւ նաեւ որպես պետական քաղաքականություն մշակող եւ իրականացնող մարմին տաղանդի շարժունակությունը, այսպես կոչված talent mobility-ն, որի մասին խոսեցին մեր խոսնակները, դիտարկում են որպես աշխարհի տեխնոլոգիական, գիտական, տնտեսական եւ այլ կենտրոններից ինչպես նոր գիտելիքի հմտությունների կառավարչական փորձի փոխանակման հիմնական խողովակներից մեկը։ Եվ այս առումով հատկանշական է, որ ինչպես հայազգի կամ օտարազգի բարձր որակավորման մասնագետները տեղափոխվելով Հայաստան իրենց հետ ըստ էության բերում են ոչ միայն տեխնիկական, կառավարչական, ձեռնարկատիրական գիտելիքներ, այլ նաև առևտրային տնտեսական մշակութային կապեր են ստեղծում այդ վերոնշյալ կենտրոնների հետ եւ այսպիսով դառնալով կապողովակներ նաև Հայաստանը դարձնում են այս գլոբալ արժեշտայի մի մաս
Եվ այստեղ եւս պետք է նկատել, որ նախարարությունը պատրաստ է եւ անհրաժեշտ է համարում համագործակցել ոչ միայն մասնավորոլորտի մեր գործընկերների հետ, այլ նաեւ պետական գերատեսչությունների մեր գործընկերների հետ խթանելու միգրացիոն քաղաքականության համապատասխան միգրացիոն քաղաքականության մշակումը եւ կյանքի կոչումը, որը որ բնականաբար կօգնի այս դաղանդի ներգրավման եւ պահպանման համար ամենակենտրակառուցվածքների ձևավորմանը։ Այստեղ մի հատ կարևոր հարցի եւս ուզում եմ անդրադառնամ, դա մասնագիտական հայրենադարձության միջոցով տաղանդների ներգրավումը եւ ապահովումն է։ Ինչալետ այստեղ բավական հետաքրքիր գործունեություն է իրականացնում Սփյուռքի հանձնակատարի վերահսկողի մեր գործընկերները մի գործ ծրագրի շրջանակներում եւ սա եւս հետաքրքիր գործիք է։ Ինչալետ էկոնոմիկայի նախարարությունը ամենամեծ շահառուն է այդ մասով, իսկ փոխնախարարը եթե չեմ սխալվում այդ ծրագրին ունի խոսելով նաեւ այսպես ասած այսօր աշխարհում տաղանդի համար ընթացող մրցարշավում Race for the Talent, ինչպես նաև պարոն Քերոբյանը նշեց, այդ մրցակցությունը այսօր արդեն սահմաններ չի ճանաչում, վերերկրային է եւ այստեղ պետք է Հայաստանը դիրքավորվի որպես գրավիչ պայմաններ առաջարկող երկիր, ինչը հասկանում ենք բավական բարդ խնդիր է, հաշվի առնելով այս ոլորտում մրցակցությունը։ Եվ եթե տեսնում ենք ընդհանրապես առաջատար մասնագետների կողմից անկախ տեխնոլոգիական ոլորտից բնակության երկրի ընտրությունը պայմանավորված է տարատեսակ գործոններով։ Սկսած տնտեսական պայմաններից մինչև երկրների մշակութային առանձնահատկություններ, մեր պարագայում նաև արտաքին անվտանգային համակարգ եւ ներքաղաքական կայունություն եւ ուստի մենք պետք է բավական հավասարակշռված բան ունենանք, մոտեցում ունենանք այս հարցում։ Ընդհանուր գրավչության տեսանկյունից, թե ինչպես պետք է Հայաստանը դիրքավորենք այս առումով, կարծում եմ բացի այն, որ արդեն նշեցի առաջատար մասնագետների համար գործող ներգաղթի դյուրին ծրագրեր մշակելն է, նաև դրանց շարքին է դասվում մարդկանց տեղաշարժման ազատությունը ապահովող ենթակառուցվածքների առկայություն, դա կլինի արդյունավետ եւ հասանելի ցամաքային, օդային տրանսպորտ, թե այլ տեխնոլոգիական ապրանքների եւ ծառայությունների ստեղծման համար անհրաժեշտ ենթակառուցվածքների ապահովում եւ այլն։ Թվային նախաձեռնությունների մասով ուզում եմ նշել, որ այսօր արդեն ունենք ընդունված թվային ռազմավարություն 20-25 տարվա 5 տարվա թվային ռազմավարություն ունենք եւ այստեղ բավական մեծ անելիքներ կա, ինքը բավական մեծ փաստաթուղթ է եւ այն միջոցառումների ծրագրով նախատեսված անելիքները, որ կան, բավական մեծ են եւ պետական կառավարման թվային փոխակերպումը մեր հիմնական ուղղություններից մեկն է այդ իմաստով։ Երևի թե այսքան է, եթե այլ բան կա, Վանվարդյան։ Շնորհակալություն, կարծում եմ հետագայում կարող ենք մտքերի փոխանակությունը նոր հարցեր առաջանալ, ուղղակի ես կուզեի նաև պանելի մյուս մասնակիցներից լսել իրենց կարծիքը, որից հետո արդեն կխնդրեմ մասնակիցները, եթե լրացնելու բան ունենան, ասեն։ Տիկին Գրիգորյան, ձեր փորձը ներկայացնում է բավականաչափ մեծ երկարատև աշխատանք բարձր տեխնոլոգիական ընկերությունների հետ եւ ոչ միայն հենց այդ ընկերությունների համար, այլև այդ ընկերությունների շահերը ներկայացնող հասարակական կազմակերպություններում։ Թե Ամչամը լինի, թե Արդյունաբերողների միության ենթաճյուղը, որը տեխնոլոգիական ընկերությունների հետ է գործում, դուք շատ լավ ծանոթ եք ընկերությունների մոտեցումներին այս հարցերին։ Ձեր կարծիքով հայաստանյան ընկերությունների համար առաջնայինը ինչը պետք է լինի, որպեսզի այս նախաձեռնություններին կանաչ լույս տան։ Շնորհակալ եմ, պարոն Գաբրիելյան։
Ես մի քիչ գլոբալ մակարդակից սկսեմ իջնել։ Այն մարտահրավերները, որոնք համ գլոբալ մակարդակում կան ու որոնք միանշանակ անդրադառնում են, ազդում են Հայաստանի միջավայրի վրա, դա եւ արագ զարգացող թվայնացման տարածումն է եւ արագ փոփոխվող աշխարհագրական եւ գեոպոլիտիկ ազդեցությունները տնտեսությունների եւ տնտեսական կապերի վրա, նշեմ նաեւ, որ պանդեմիան իր հերթին արագացրեց որոշակի process-ներ, այդ ամեն ինչը չէր կարող անդրադառնալ մեր շուկայում տաղանդների ներգրավման եւ պահելու գործընթացների վրա, բայց ի սկզբանե մեր շուկայում ունենք մեկ մեծ խնդիր, մեր նույն ընկերությունները բոլորը կհավաստեն, mid to senior level, այսինքն միջինից բարձր մակարդակի մասնագետների պակասը, այսինքն ընկերությունները անգամ ցանկացած ընկերություն, երբ որ մտնում է հայաստանյան շուկան, առաջին ինչ փորձում է գտնել դա բարձր մակարդակի մասնագետ, իսկ դա նշանակում է, որ ինքը կամ մեկ ուրիշից պիտի ներգրավի առաջարկելով ավելի մեծ փաթեթ բենեֆիտների կամ որևէ այլ ձևով շահագրգռելով իրան, կամ պիտի դրսից ներգրավի։ Եվ երբ փորձում ենք բաղդադել խնդիրը, ստացվում է, որ ի սկզբանե մեր մոտ խնդիրը ծագում է կրթական համակարգի անզորությունից ապահովելու սպասարկելու այդ պահանջարկը եւ միանշանակ, ինչպես նաեւ ամբողջ աշխարհում, Հայաստանում մեր կրթական համակարգը պիտի բավականին ճկուն եւ արագ ի վիճակի լինի արձագանքել այս խնդիրներին, որտեղ մնացած բոլոր խնդիրները ոնց գալիս են, բախվում են ի սկզբանե կրթական համակարգում ստեղծված խնդիրներին։ Ընդհանրապես նաև մեկ այլ գլոբալ տենդենս կա, որ բոլոր տիպի քաղաքականությունները մշակելիս պետությունները հաշվի առնելով մարդկային ռեսուրսի կարևորությունը այսօրվա դրությամբ եւ տպայնացումը եւ տեխնոլոգիաների ազդեցությունը մարդկային աշխատաշուկայի վրա, կարևորում են մարդկային ռեսուրսը եւ նշանակում է բոլոր իրանց քաղաքականությունները կառուցելիս կենտրոնում դնում են մարդկային կապիտալի զարգացումը։ Դրա կարևորությունը նորից ճանաչվում է Հայաստանում, բայց ինչ միջոցներով ենք փորձում դրան արձագանքել, այդ մեծ խնդիրը ամեն դեպքում խնդիրը դեռ չի լուծված մասնավոր սեկտորի համար։ Միանշանակ է, որ պետական սեկտորը, կրթական համակարգը եւ գործատուները միասնական պետք է գործեն խնդրին արձագանքելու ու միգուցե երկարաժամկետ, եթե վերցնենք խնդիրը կփորձեն լուծել միասնական ջանքերով, բայց կարճաժամկետ տեսակետից ինձ թվում է չպետք է անտեսենք նաեւ աշխատանքային միգրացիայի խնդիրը ասած, գործոնը ասած, то есть այդ հանգամանքը օգտագործենք Հայաստան բարձրակարգ մասնագետներ ներգրավելու, պարտադիր չի հայացքի լինեն, բայց լավ կառավարվող աշխատանքային միգրացիան մեզ կարող է, բացի նրանց, որ կոնկրետ աշխատատեղներ լրացվում, կոնկրետ ընկերության ցավն է address արվում, դա նաև նոր մշակույթ եւ նոր benchmark է ստեղծում, այսինքն շեմ է ստեղծում մեր աշխատաշուկան, որպեսզի մասնագետներն եւ կրթական համակարգները շատ ավելի արագ արձագանքի դրան եւ մասնագետներն իրանց գիտելիքներով կամ հմտություններով ձգտեն դրան։ Ընդհանրապես տաղանդների կառավարման էկոհամակարգ ասվածը, եթե սենց ընդհանուր միջավայրի տեսակետից նայենք, դա այն կամուրջն է, որը ընկերությունները կամ մասնավոր սեկտորը ստեղծում է իրանց բիզնես ռազմավարության եւ իրենց կոնկրետ աշխատանքային խնդիրների կամ տաղանդների կադրային ռազմավարության միջև, то есть это նույն բենեֆիտները, նույն ստոկերը, նույն այլ շահերը, որ դու առաջարկում ես մասնագետներին, այդ ամբողջը կազմա էկոհամակարգ ու դրա մեջ են մտնում նաև այն տեխնոլոգիաները եւ մշակույթը, որը ընկերությունը ստեղծում է եւ կիրառում է իր ներսում։ Անկեղծ ասած մի քիչ դժվարանում է ամեն ինչի մասին հայերեն խոսել, տերմինները անդադ անգլերեն են մտքից գալիս, բայց ինչ է ուզում ասել,
ոնց փորձում եմ նայել իմ անձնական դիտարկումները հուշում են մի կողմից շատ կարևոր է մեր մոտ այդ կրթական գեփը փակելու խնդիրը, մասնագիտական գեփը փակելու խնդիրը, մյուս կողմից այն էկոհամակարգ եւ մշակույթը ստեղծելու տեղական ընկերություններում, որտեղ խոշոր ընկերությունները արդեն ասեցին, իրանք ունեն իրենց կորպորատիվ մշակույթը եւ կոնկրետ ստեղծված համակարգը, որը բերում են Հայաստան եւ առաջարկում են մեր աշխատողներին, աշխատուժին, բայց մյուս ընկերություններում նմանատիպ էկոհամակարգ ստեղծելը եւ տաղանդներին աճեցնել, պահելը եւս շատ կարեւոր է։ Նորից ասում եմ, մարդակենտրոն քաղաքականությունները մասնավոր սեկտորի մակարդակով գալիս վերածում են նրան մշակույթ, որը դու ստեղծում ես պահելու ընկերությունների մեջ բարձրակարգ մասնագետներին։ Շնորհակալություն։ Շնորհակալություն Տիկին Գևորգյան, կարծում եմ, որ հրատապ է բոլոր կազմակերպությունների համար։ Իսկ թվում է պանելի մասնակիցների մեծ մասը կասեն, որ դա ոչ միայն IT ընկերությունների խնդիրն է, այլև ասենք պետական կառավարման, որովհետև խոշորագույն խնդիր է պետական կառավարման համակարգում բանիմաց մարդկանց պահելը աշխատավարձի տարբերություններում, իհարկե IT-ն էական փոփոխություններ է մտցրել, որովհետև ասենք ես երբեք չեմ հիշում, որ բանկերը բողոք էին, որ մարդ չեն ուզում, մարդ չեն կարողանում պահեն, հիմա բանկերը բողոքում են, որ IT ընկերությունները մասնագետներ են տանում, որը ըստ էության երևույթ է, որը պարբերաբար տեղի է ունենում այս կամ այն ինդուստրիայում։ Հարցս կուզեի ուղղել պարոն Չիլինգարյանին։ Պարոն Չիլինգարյան, եթե նայենք այն տեսակետից, որ ծառայություններ կարող է մատուցել BDO-ն այս ամեն ինչը իրականացնելու տեսակետից, չգիտեմ փորձառություն այդպիսի Հայաստանում կա թե չկա, ինչ որ մեկին օգնել եք թե չեք օգնել, որևէ մեկը ձեր գործընկեր կազմակերպություններից երբևէ GMS-ը Հայաստանում օգտագործել է կամ հետաքրքրություն իրականում արտահայտել է դրա վերաբերյալ թե ոչ, կուզեի մասնավորապես մի հարցի վերաբերյալ փորձենք մտածել, պարբերաբար աշխատակիցներին կամ ժողովրդական լայն զանգվածներին բաժնետոմսեր տալը դառնում է պոպուլյար։ Ամենամեծ քանակությամբ այդպիսի քայլեր արվել են 2 անգամ, դա 80-ական թվականներին հենց Բրիտանիայում, երկրորդը պրիվատիզացիայի տարիներում Չեխիայում, Ռուսաստանում, Հայաստանում եւ այլն, եւ երկուսի դեպքում էլ պարզվել է, որ ի վերջո մարդիկ հակում չունեն ավելի մեծ տոկոսներով բաժնետոմսեր պահել որպես ինվեստորներ, քան որպես կանոն դա լինում է։ Ասենք Թետչերը ժամանակին տերմին ուներ, կոչվում էր popular capitalism, ինքը չէր ուզում people's կոչել, որպեսզի չնմանվեր դեմոկրատական հանրապետություններին այն ժամանակվա եւ այլն, եւ հատուկ պրիվատիզացիայի մեխանիզմը 80-ական թվականներին Անգլիայում այնպես էին անում, որ ավելի մեծ քանակությամբ թվով մարդիկ այդ տոմսերն առնեն բաժնետոմսերը եւ պահեն։ Մոտ 10-15 տարի հետո պարզեցին, որ նրանց մեծամասնությունը դա վաճառել է, այնքան այն ընկերություններին, ասենք British Telecom-ը եւ այլն, British Petroleum-ը, որ իրենց աշխատողներին տվել էին, իրանք էլ ըստ էության վաճառել էին։ Հիմա պատկերացնենք հետեւյալը, այդ stock options-ը երբ որ մարդիկ ստանում են, BDO-ի պրակտիկայում միգուցե միջազգային ավարտից հետո, դուրս գալուց հետո տրանսֆերի հարցերը ինչպես է լինում։ Դուք երբևէ նման հարց քննարկել եք, չեք քննարկել եւ ասենք աջակցություն կարող եք ունենալ։ Ենթադրենք ես դուրս եմ եկել այս կազմակերպությունից։ Ես արդյոք պարբերաբար կստանամ թարմացումներ, թե իմ ստոկը ինչ արժի, ծառայությունների մատուցումը կա թե չկա, որովհետև բոլորը չէ, որ անընդհատ այդ կազմակերպությունը մեն աշխատելու, իրենք ունեն բաժնետոմսերի քանակ, այդ բաժնետոմսերի քանակը իրենք ուզում են պահել դեռևս չվաճառել, եւ եթե ուզում են պահել չվաճառել կոնկրետ աշխատատեղից դուրս գալուց հետո, ապա որպես ինվեստոր, որ դրա վերաբերյալ պարբերաբար տեղեկացված են, քանի որ իրենք ասենք ինժեներներ են, իրանք ֆինանսիստներ չեն, ներդրողներ չեն եւ այլն։ Դա ունեն, ասենք կա այդպիսի ծառայությունների մակարդակ, որ այդ մարդկանց անգամ իրենց դուրս գալուց հետո պատշաճ ներդրումային աջակցություն ցույց կտրվի, որով նրանք կարող են կառավարել իրենց բաժնետոմսերը։ Շնորհակալություն հարցի համար։
առնչություն ունեցանք դեռևս 2 տարի առաջ, հիմա կոնկրետ 2 կազմակերպությունների համար այստեղ Հայաստանում աջակցում ենք այդ հարցում, երկուսի դեպքում էլ բաժնետոմսերը հայկական ընկերության չեն, արտասահմանյան ընկերությունների են։ 2 տարի առաջ առնչվեցինք մեկ այլ դեպքի հետ, երբ որ նորից ամերիկյան ընկերության, միջազգային մեծ ընկերության խմբի մեջի ընկերություններից մեկի բաժնետոմսերը տրամադրեցին հայկական ընկերությանը, եւ այդ փաստաթղթերի փաթեթը, որ այն ժամանակ նայեցինք եւ իրենց համար որոշակի ուղղորդում տվեցինք հարկային առումով ինչ է պետք լինել, առնչվեցինք նրա հետ, որ այդ ասած ինժեներները բավականին վարպետացել էին, խելոք մարդիկ են, այս բնակավարի մարդիկ, հասցրեցին եւ իրենք լավ էլ հետևում էին ինչ է կատարվում շուկայական արժեքի հետ, դրանք ցուցակված ընկերությունների բաժնետոմսերի այդ առումով հեշտ էր։ Եվ այնուամենայնիվ իրենց դեպքում բաժանումը, որքան ես հիշում եմ, այնպիսին էր, որ որպես կանոն բաժնետոմսերը պետք է հանձնվեին, վաճառվեին իդ, պետք է դրանք գնում լիներ, երբ որ ժամկետը գալիս էր դուրս էին գալիս աշխատանքից կամ ժամկետային էր մի դեպքում, պրեզենտացիայի մեջ էլ տեսանք, օրինակ 10 տարվա ժամկետի մասն էին խոսում, եւ բացառիկ դեպքեր կա, երբ որ շարունակում են պահել, մնալ որպես ինվեստորներ ուղղակի։ Կարծես թե դա այնքան էլ ավելի քիչ է հանդիպում այդ դեպքը, բայց շատ հետաքրքիր հարց է ձեր հարցը, եւ եթե թույլ տաք եւս մի նկատառում, ոնց որ տեսանք հատկապես Ջոյի պրեզենտացիայից այդ Ջեյմս համակարգից, ապա հիմա շատ քանի որ ազատությունները շատ են, աշխարհը գլոբալացել է առավել եւս այժմ, վերջին 1-2 տարում, ապա խոսում են ոնց որ համաշխարհային բաժնետոմսերի մասին, փոխարկվող բաժնետոմսերի գաղափարի մասին, որը ընդհանրապես կարող է խառնաշփոթ ստեղծել եւ առանց այդ Ջեյմսի պես համակարգերի դրանց գլուխ չես հանի։ Այդ իմաստով վիդեոն շատ լավ գործիքներ ունի աշխարհով մեկ, ես ինքս 2 տարի առաջ դեռևս Մյունխենում գլոբալ կոնֆերանսի ժամանակականատես եղա բազմաթիվ գործիքների, որով օգնում են։ Ձեր ասած հարցը լուծելի է մեծ ընկերությունների դեպքում, այ կարևոր է, որ կարողանանք տեղայնացնել, մենք ինքներս հիմա փորձում ենք այդ համակարգի մեջ թարմացման գծով հասցնել այդ տեղեկությունները տալ։ Օրենսդրությունը բազմաթիվ հարցեր ունի, չկարգավորված այդ առումով, պարոն Պողոսյանի խոսքը հասկանալի է, ուղղակի ժամ րոպե առաջ հարկավոր է դրանով զբաղվել, որովհետև իսկականից հենց հիմա բազմաթիվ հարցեր կան։ Հիմա Մարուժան Ավետիքյան եւս պանելի ժամանակ մի քանի հետաքրքիր դժվարությունների մասին հենց հիմա այսօր մեզ կպատմի, մենք ինքներս եւս այդ շփվել ենք։ Շնորհակալություն։ Հիմա որ կարգավորեն, դուք նենց կանեք, որ հարկ չտան։ Եկամուտը կառաջանա, նենց կարգավորեն, որ հարկերը տան։ Դրա համար իրանք չեն շտապում։ Նկատառում էլ այստեղ որ կա, պարոն Պողոսյանն էլ ասեց, շատ հետաքրքիր ու վիճելի մի բան է։ Արդյոք սա իսկապես աշխատավարձի աշխատելու հետ կապված հատուցման դեպք է, պարոն Պողոսյան, թե պարոն Գաբրիելյանը քիչ առաջ ասաց ինվեստորի դեպք է։ Հետևաբար այստեղ capital gain ենք նայում, իսկապես այդ ստացած ընթացքում դիվիդենդ է, բոնուս է, վախից շատերը դա դիմում են բոնուսի տակ, հաշվեգրման սկզբունքով ամենասկզբից դնում են հարկման տակ, բայց ըստ էության դա այնքան էլ ճիշտ չէ, որովհետև աշխարհում այդ մեծ բանավեճը կա, արդյոք արժեքի ավելացման առումով պակաս ներդրում ունեն աշխատակիցները, թե ինվեստորները։ Կախված է նաև նրանից, թե դիսկոնտով առել, թե ոչ, որովհետև եթե ինքը շուկայական գնով առել, այդ դեպքում օպցիա չի, մի խոսքով գալիս է, թե դրանից լրացուցիչ արժեքի ինչքան է, ինչքան չի, բայց դրա մեջ մտնենք շատ կլինի տեխնիկական հարց։ Բայց այդ, որ ասացիք վախի մթնոլորտը, այդ լավ չէր, որովհետև պարոն Քյուրոպյանը դրա դեմ է պայքարում։ Այդ ֆիննախի ասած վախը պետք է հանի։ Պարոն Քյուրոպյան, ինչ եք անելու, որպեսզի ֆիննախը տերոր չանի։ Հարցերքի կես կատակ կես լուրջա, դե մենք գործընկերների հետ բավական սերտ համագործակցում ենք հարկային բարեփոխումների օրակարգի վրա եւ երկուստեք կա համոզմունք, որ պետք է հարկային համակարգը լինի պարզ եւ նաեւ արդար, պետք է մի հատ այսպես գաղտնիք բացեմ, ըստ էության պարզվում է, որ Հայաստանում գործող
հարկային համակարգը իր ռեալ արտացոլմամբ կամ ռեալ աշխատանքով ռեգրեսիվ է եւ տարբեր տեսանկյուններից նայելիս մենք տեսնում ենք, որ հարուստները ավելի քիչ հարկեր են վճարում, քան աղքատները, եւ դա իհարկե մի փոքր հակասության մեջ է մտնում Հայաստանի Հանրապետության սոցիալական երկիր լինելու հռչակման հետ կամ հռչակագրի հետ, որը մենք փորձում ենք նուրբ ձևով եւ առանց ձեր ասած վախի մթնոլորտը ստեղծելու շտկել, կարծում եմ, որ կարողանում ենք բացատրել այն փոփոխությունների մասին, որը իրականացնում ենք, եւ այնպես անել, որ մարդիկ ճիշտ դա անցալեն եւ մենք էլ կարողանանք ռեսուրսները ավելի հավասարաչափ բաշխել մարդկանց միջև։ Ես ուզում եմ կիսել մտահոգությունները կրթական համակարգի հետ եւ նաեւ ասել, որ այս տարի մենք այսպես ասած ռեստարտ տվեցինք այն հարաբերությունը, որը գոյություն ունի կրթական համակարգի, աշխատանքի շուկայի, տնտեսության միջև եւ մեր ստեղծած խումբը, որտեղ ընդգրկված են 3 նախարարություն, կրթության ԿԳՄՍ նախարարությունը, աշխատանքի եւ սոցիալական հարցերի նախարարությունը եւ էկոնոմիկայի նախարարությունը, ինչպես նաեւ էկոնոմիկայի ինստիտուտը եւ աշխատանքի եւ զբաղվածության ինստիտուտը միասին արդեն մի մեծ քայլ առաջ արեցինք, որպեսզի կրթական համակարգը դարձնենք ավելի սինխրոն աշխատաշուկայի պահանջների հետ, կարծում եմ, որ սա մի տարվա աշխատանք չի, այլ անընդհատ աշխատանք է եւ մենք պետք է աշխատենք մասնագիտությունների, ինչպես նաեւ մասնագիտությունների մեջ հմտությունների փոփոխությունների, որովհետեւ ասենք մենեջերը այսօր եւ 5 տարի հետո դրանք տարբեր հմտությունների խումբ ունեցող մարդիկ պետք է լինեն եւ այստեղ մենք լուրջ աշխատանք անում ենք եւ արդեն դառնում է մշտական աշխատանք շատ հարցեր կա ես ոնց որ մի անգամ ես ուզում եմ վերադառնալ բուն թեմային ստացվում է այնպես որ ես ինքս իմ ստեղծած ընկերության մեջ ESOP-ի գործիքը դնելուց ահավոր շատ ենք չարչարվել, որովհետև այսպիսի գործընկերներ այն ժամանակ չունեինք եւ բավական բարդ էր մանավանդ մի քանի երկրի մակարդակով այդ հարցը լուծելը շատ ժամանակ խլեց եւ ըստ էության մենք չլուծեցինք էլ այլ ընդհանրապես որոշեցինք բաժանետոմսեր բաժանել ինչ որ քանակի թվով մարդկանց առանց վեստինգի արդեն իրենց արած աշխատանքի հիման վրա հիմա շատ լավ որ BDO-ի պես գործընկերներ կան եւ նաեւ ուզում եմ ասել որ պետք է նայել ESOP-ի գործիքին որպես product ընկերությունների համար եւ հնարավորություն եւ հնարավորություն ներգրավել տաղանդ այլ տիպի ընկերություններից եւ նաեւ պետք է հասկանալ որ ESOP-ի գործիքը չունենալը շատ խոցելի է դարձնում ընկերությունը տաղանդների արտահոսքի նկատմամբ եւ սա պետք է դառնա իմ կարծիքով ստանդարտ product ընկերությունների համար շնորհակալություն ես ուզում եմ ներողություն խնդրել պետք է շտապեմ իմ հաջորդ հանդիպմանը իմ էկոնոմիկայի նախարարի տեղակալներ Անի Իսպիրյանը եւ Ռաֆայել Գևորգյանը այստեղ են, նրանք ավելի երկար կմնան եւ փորձեն ստանալ այն բոլոր խելացի կամ կարևոր առաջարկները, որոնք մեզ կօգնեն այս գործիքը դարձնել ավելի կիրառելի։ Շնորհակալություն, բեղմնավոր աշխատանք եմ մաղթում ձեր թույլտվությամբ։ Շնորհակալություն պարոն նախարար մասնակցելու համար։ Երևի թե ասեմ, որ այդ նախաձեռնությունը կրթության վերաբերյալ շատ կարևոր է եւ գիտություն էկոնոմիկայի նախարարության գործընկերների ասեմ, որ ուսումնասիրեք, եթե Մեծ Բրիտանիայի փորձը շատ հետաքրքիր կառուցված կա պետական կառավարման, որտեղ կրթության նախարարությունը հիմնականում գործ ունի հանրակրթության հետ,
բուհերի ֆինանսավորման այնտեղ կառուցվածքը մի քիչ նախարարությունների կրծեր նախարար, ավակ նախարար եւ այլն կա, գտնվում է էկոնոմիկայի նախարարության ոնց որ տիրույթում ավելի շատ, քան կրթության նախարարության, եթե խոսքը վերաբերում է աշխատաշուկային։ Դա բավականաչափ հետաքրքիր է, որովհետև իրանք նայում են, թե ինչպես է աշխատաշուկան պահանջում գործարարների միությունների հետ, միայն իրանք չեն նայում, եւ դրանից ելնելով ուղղակի այնտեղ մեխանիզմները լրիվ տարբեր են, քանի որ պետական ֆինանսավորման էական կտոր կա եւ այլն եւ այլն, բայց ամեն դեպքում արդյունաբերության եւ էկոնոմիկայի այսպես ասած ներդրումը պահանջարկի ձևավորման ֆինանսավորման վրա եւ այլն էական է։ Դա շատ կարեւոր է եւ մեր փորձից էլ ասեմ, եթե մենք նայում ենք հատկապես մեծ ուշադրություն ենք դարձրել ամերիկյան համալսարանով STEM-ի տեխնոլոգիական առարկաների կրթության եւ դասավանդման ու մասնագետների պատրաստման վրա, ինչքան էլ բուհերը շատ բան ցանկանան, ամեն դեպքում, եթե ուզում ենք այդ հարցը ավելի ֆունդամենտալ լուծել, բուհերից պետք է իջնենք ներքև, որովհետև այն հոսքը, որ գալիս է մեր հանրակրթական համակարգից, բավարար չի, որպեսզի մենք ապահովենք դրա վերապատրաստումը IT ընկերությունների ավելի եւ ավելի ավելացող պահանջարկի համար։ Այդ տեսակետից շատ ավելի կոմպլեքս միջոցառումներ պետք է նայվեն եւ այդ կոմպլեքս միջոցառումները այդ թվում առաջին հերթին հանրակրթության մակարդակում մենք որպեսզի ունենանք լավ ուսուցիչներ այդ առարկաների, ցավոք սրտի մեր բոլոր այսպես ասած վերջին 15 տարիների տաղանդավոր մաթեմատիկոսներին, ֆիզիկոսներին եւ մնացած բոլոր մասնագետներին IT ինդուստրիան կերել է։ Ինչի համար, որովհետև բոլոր նրանք, ովքեր այդ ավելի մեծ պոտենցիալ ունեն եւ այլն, այնտեղ են գնում։ Այստեղ բալանսավորման էական խնդիր կա եւ մենք մտնում ենք արդեն հանրակրթության ոլորտ, որը շատ ավելի բարդ է եւ մեխանիզմների տեսակետից քննարկման ենթակա։ Ինձ թվում է մենք մեր պանելի հիմնական մտքերն արտահայտեցինք եւ նաեւ ժամանակի տեսակետից սահմանափակումներ ունենք, ես չի ուզենա ձեր մասնակիցների համբերությունը չարաշահել եւ ես կուզեի ուղղակի պանելի մասնակիցներին եւս մեկ անգամ անդրադառնալ եւ կա արդյոք ինչ-որ մի միտք, որը մեր այս քննարկումներից ի լրումն դուք կուզեիք արտահայտել որպես ամփոփում պանելը։ Լավ, այդ դեպքում ես եւս մեկ անգամ ուզում եմ շնորհակալություն հայտնել մեր պանելի մասնակիցներին եւ կրկին կոչ եմ անում բոլորին, որպեսզի այդ օպցիաները հնարավորինս մանրամասն ուսումնասիրեն եւ սկսեն իրականացնել, մինչեւ պետությունը ավելի մանրամասն չի կարգավորել։ Շնորհակալություն։ Հարգելի մասնակիցներ, մեր համաժողովը շարունակվում է։ Այժմ կունենանք մեր գործընկերոջ Իսրայելի կարճ պրեզենտացիան, որից հետո սուրճի ընդմիջում ենք ունենալու։ Moti, are you hearing us? Yes, I can hear you. Perfect. We have a very strong voice of yours. Great. Yeah. Thank you. So the audience is set it up. We had already Jason's and Joy's great presentations, a panel with the public sector leaders, and now looking forward very much to your presentation. The floor is yours, Moti. Thank you. Good morning, everybody. Good morning, everybody. I hope that your morning and the data that has been shared during the last lectures were good data and help you regarding understanding the compensation programs. I will speak today about ingredients of an effective ESOP design. I will explain from the beginning regarding all the plans of ESOP. I will do
a short presentation of 15 minutes or 20 minutes, and then of course all questions that you have or you can share, and I will gladly assist and answer. So a few words about myself. I am Moti Dattelkramer. I am a partner at BDO Israel. I am responsible of the valuation and the corporate finance department. We are doing plenty of employee stock options, either planning and either valuations. The reason is, of course, because of Israel as a hub of a lot of high-tech companies. We have plenty of programs. We have plenty of employees that are part of the high-tech sector, and basically we have a lot of those kind of plans, and we do it daily because we have a lot of companies and employees. Basically, employee stock options is ESOP is employee stock option plan or equity insensitive plan. It's one of the most important tools to bring employees to the company. Basically, it's a mechanism that the employee can increase his salary from one end, and on the other end, the company can connect the employee to the activity and to the company itself. The company grants an option to acquire shares in a future date and in a specific price. We'll speak about the different variants of employee stock option. Basically, there is no limit of quantity of ESOP, but in some countries, of course, there is a limitation that if there is grants for more than a specific percentage, then the employee is become a major stakeholder, and then he has some restrictions. But basically, you can give the employee how many ESOP that he wants. Basically, it's the grant is moving stocks from the owners at the end of the day, or the current stockholders to the employees. Why to use ESOP? First of all, it's attracting and motivate and retain a lot of employees, because if you have options that you will get after a few years that you are working in the company, if it's a good company, you will wait and you will stay in the company and you will work very hard in order that your options will be worth more. Of course, it increased your job certification, because you are getting connect with the company tools and the company value. It's deferred compensation strategy. You're not paying the employee every day or every month or every week according to the specific payment schedule in the country, and you are deferred the compensation, and so because of that, the employee is staying longer. It's good retirement benefit plan, because the employee can have equity at the end of the day, and it's helping him in the future and the retirement times. And of course, the employee is aligned with the company goals, as I mentioned earlier. We have a few types. The first type is regular employee stock option plan, which is the first one. We have employee stock purchase plan, which is we are speaking about to buy the stocks from the employees after he took the options and exercise them. We have restricted stock unit, which is RSU. The difference between the RSU and the ESOP, the RSU is actually option with price of 0. You are getting the stock in 0 price. In options, you are getting it on the specific price. It can be the current price, can be a different price. In RSU, you are getting actually the stock, and it's restricted because you cannot sell it and you cannot get a dividend only after you will stay in the company for a few years. You have a stock appreciation right, cash settlement, and you have cash appreciation rights, equity settlement and settle. Those kind of planning, which is on the second row here, are basically planning that are based on the
based on the company stock, but it's like a bonus. We are calculating what the employee will get according to a specific price, but he's not getting a real equity in the first grant. Is getting equity after equity or cash after a period of time, and it's not really in the cap table of the cap table of the company. Cap table is the list of all the shareholders. ESOP and the RSU are getting into the cap table, and the cash settlement and equity settlement are obligation of the company to compensate the employee in the future. So at the end of the day, the first row are equity plans, and those are plans that the company need to write a liability for them. So what are the major terms to understand the issue? Grant, we are offering ESOP option for the company to the employee. We have a vesting period, which is process through which the employee become able to exercise the options. He needs to stay a few years in the company. This is the vesting period. Exercise is when the employee is taking the options to share. He's getting shares and is exercise his option, and the options are becoming shares. Employee stock option, we are seeing, as I mentioned, we have grant of the option, the vesting of the options, then we have exercise vested option, and then he's getting the shares. Example of companies offering ESOP, we have a lot: Wix, Google, Amadox, NICE, all of them large US or Israeli companies that all of them are doing the ESOP plan. If I'm speaking about the employee stock purchase plan, it allows the employee to purchase company shares, often as at the discount and fair market value, or in the other way that the company will buy from the employees as the existing shares. We are offering of the shares at the discount price. Basically, let's say if the price currently is $10, we are offering to buy it by $8. And if accepted by the employees, it has been some kind of profit. So we can do it on two phases. We can say, listen, if you will stay 1 year in the company, you will get 20% discount in each purchase of the company shares up to 1,000 shares. And then you can calculate what is getting. And in the opposite way, you can offer the employee, listen, I'm buying your shares because if you want to become liquidate, let's say if it's not traded company, you can say to the employee, you made the ESOP, I can buy back your options and you can get liquidate. Restricted stock units, as I say, the price is $0. You are getting the options. It's not exactly options. You are getting straight away. You are getting shares with a price of $0. After you are getting the price, the $0 price, you are getting the RSUs, and you have the right to get all the company benefits as equity. But you need to fulfill all the vesting time. Example of companies of ESOP you can see is here as well, which is Memphis, or which is HP, Infosys, Wipro. It's another way. As I mentioned, in RSUs, it's the full price. The employee is getting the share, and if the share is $10, you are getting the right to buy it with $0. So you're getting automatically $10. This is what you are getting. If we are speaking about stock appreciation rights, it's what if the appreciation is $90 or something, the share price is granted as 10%, we have the vesting, and then if the share price is on $100, we have 90% appreciation. So the employee can get either shares or cash, $90 shares or $90 on shares of the company, which is 0.9 share because the share now worth $100. So the employee is getting
$10, and he's not getting actually the share like ESOP, as I mentioned earlier, and then he's earning $90. ESOP can be implementing with a few modes. What I'm saying, I'm speaking is according to the Israeli and the American law. Of course, in other countries can be applied a different law. It can be on the direct road or the trust road. If I'm speaking about the direct, the company and the employee, there is nothing in the middle between them. Options by shares, exercise of the options, and issue of the shares, everything is between the employee and the company. The company give the employee the option to buy the shares, then the employee is notified to the company that he's going to exercise the options, and then the company is issuing the shares. It's direct route, there is no trustee, everything is between the company and the employee. Of course, we need a full trust, and we need that the company will do everything in the same way. There is the trust route, which is we have a trustee. So we have some kind of employee welfare trust or trustee. So the company grant of loan for payment of subscription the money. We have a direct issue of shares to the trustee. The company issued the options to the employee. So we are building some kind of a new entity, which is the trustee, or we are going to a lawyer that we build as a trustee. Then the employee is notified to the trustee that is going to exercise the option. Then we have the trust, the transfer of the shares from the trustee to the employee, and then the trustee and the company are doing all their calculation between them regarding the loans and regarding the shares that they issued to the trustee. What companies are seeing while granting the ESOP, they are getting employees that are more loyal, they are getting a higher performance, they are getting a designation, present and potential contribution of the employee, because that the employee is really usually is really connect with the company because he want to be part of the success, and they have the opportunity cost. They are, have the opportunity cost of the cost of the increase of the shares. How to issue ESOP? Again, it's like the American and the Israeli way. A lot of European countries are doing the same as well. There is a board meeting, then we have a general meeting of the shareholders. They are deciding to grant the options. Then we have the vesting period, which is usually between 3 to 4 years. We are after the 3 or 4 years, or during the 3 or 4 years, we have exercise of the options by an employee, and then we have the change between the ESOP, the exercise, then the employee is getting his shares. Pricing criteria, listed company are usually given the price on market price 1 day before the date of grant. Some countries are speaking about 30 days before the date of the grant. Some are doing 60 days, some are doing 90 days, but at the end of the day, it's a few days average of the traded market price. Unlisted company, it's a price calculated on a basis of evaluation done upon grant. According to the US law, they need to have some kind of, the options should be at the money. It means that it should be on the specific price of the share. Companies are free to decide the exercise price. There are some, of course, taxation issue if you are giving a price which is lower than the current price of the company. Discount premium over it. However, according to the tax law, the exercise price shall never go below the per value of shares in order to avoid a taxation issue. If you have, you can go below,
and then you have a taxation issue, because then the employee is getting some kind of a benefit that should be taxed according to some laws. There are some laws, of course, which is exempt. Tax treatment, as I said, for the employees in the hands of the employee at the time of the exercise. Taxable value is fair market value on the date of the exercise value of the options minus the exercise price. The employee is paying the gain between the gap of the two. Let's say if the fair market value is 100 and the exercise price is 50, so the employee gained 50 and you need to pay 50 on the 50 tax according to the specific territory. At the time of the transfer of shares, taxable value equal to the sales price of the shares minus the full market value of the shares. So if is transferring the shares and there is another gain, we will pay again. The company has no tax liability. It has to book a compensation cost in the P&L. And the point of the calculation is the grant date and the period of the booking over vesting period. What it means? It means that if I gave you $100 and the current price is $100, I'm doing a calculation for 3 years vesting time. What is the value of the options? And then according to the years, it depends if it's US GAAP or IFRS or other GAAP, accounting GAAP. We are doing the calculation, what is the expense that I am writing in the P&L account. So basically, if the value of the options are 50, I will write, and we are speaking about, let's say 40, and I'm writing for 4 years. Each year I will write 10 expense, and that's it. This is what I write. I don't have any tax liability. I'm writing the cost in the P&L, and that's it. So we have a comparative analysis regarding all the parameters. Basically, the ESOP is giving the highest result because it's alignment with the company goals, reward, intention, and employee reference. Everything is high. The RSU is also high. I'm writing here medium only because that usually if you are because that you are giving the company is giving, when the company is giving RSU, they are usually giving less part of the company, a lower part of the company, because the RSU is on 0 exercise price and the ESOP is in higher exercise price. So you are getting more ESOP and less RSUs, but they are working the same. But the reward in the ESOP are higher because usually people are seeing a larger proportion of the company than an RSUs. And the other, of course, the reward and the retention is lower because of the specific calculation that we have. And according to all the researchers, the best plans are ESOP, either ESOP or RSU. Let's move forward. Exit mechanism for unlisted companies. Of course, we are saying it's easy to get an ESOP or RSU with a listed company because at the end of the day, you are getting traded companies shares. Here, if you are unlisted company, what the employee can see, because at the end of the day, he's getting options to shares that are not traded. So there are some, of course, options. The first one, a lot of companies are going public. So the company can go public and then the employee can sell the shares. So it's the same as case A. Private equity investments, sometimes the private equity are buying the employee shares, and so the employee can sell to the new investors his shares. Investors, of course, for other VCs or other companies, not just private equity. Merger, demerger, acquisition, consolidation, split, or all other calculations that are part of mergers and acquisition from competitors or other companies, or other sales of the company or some of the shares of the company. So at the end of the day, the employee can
get out or to get paid on his equity shares after he exercised the ESOP on one of these ways. And the sixth way is what I mentioned earlier, which is the buyback of the company. The company is buying back the shares. There are basically two types of valuation. Accounting valuation, it's required for calculating the employee compensation cost during the vesting period, what I mentioned earlier regarding the P&L. And this can be by anyone. It's been done on the date of the grant, on the first day that the ESOP is alive. And the other one, when the company pre-acquisition evaluation, we can calculate it when by a bank or a merchant banker or something like that, when the company is being sold, being merger, in order to know the value of what the employee has in his end. So those are the two types of valuation that we have. ESOP for startup, because a lot of startups are cash short. ESOP is the best way to compensate employees because they are getting a good employee, and they are telling them, listen, we have a good employee here. We don't have enough money to pay you, but you will get part of the company shares. At the end of the day, if we will all succeed, you will get much more value than if you are going to work on let's say, not startup. Of course, the employee are aligned with the interest of the company. To motivate ESOP in startup, some governments, I don't know the exact situation in Armenia or other countries that are not in the United States or Israel, that I'm working a lot, in the UK, allowed to holding more than 10% of the housing equity, which is otherwise is not allowed. So ESOP are giving some kind of incentives. It's a helpful tool in cash crunch. Cash can also provide to be a great tool in times of economic slowdown where companies are low in cash. So it's helping company. It's helping to the company to offering them a lot of equity. Sweet equities, and it's another way to reward star performance. It's given a promoter director, other directors, and good employees. It's reward for value addition, IPR, and technical know-how. 3 years for date, and the pricing is free of cost. It's cash consideration or non-cash consideration, and valuation done by the registered valuer. Just in Israel public sector compensation, we can see that we have a lot of share in the technology sector. Almost more than 50% of the employee compensation is on the share-based compensation. In the biomed, the same. We have 40-45%. And in the other way, investment and holding, it's going down. But in those two, it's the most popular way to compensate the employee. Some gold tips, of course, in order to make it attractive to participant. You need to give a good plan in order that the employee will be part of your plan and will work with you together. It should be commercially aligned. It should be something that the employee can achieve and not something that it's not in the employee hand at the end of the day. So we need to know that it's not a dream. He can work on it. Tax efficient. You need to build something that won't be very high taxed. So we can build it. We've done a lot of it. A lot of time that the employee earned even a lower tax rate than the regular salary, and get, of course, an experienced consultant that know how to do that at the end of the day.
So I think those are the main tips that I can give you. Of course, don't hesitate to speak with BDO Armenia and with us regarding any issue that you think that need to be questions or tips that you want, or if you have a specific employee that you want to preserve, we can help you in thinking how to build that, of course. If there are any questions. Thanks, Moti. Thank you very much. Հարցեր? Thank you for great presentation. I'm David Manukyan, Corporate Finance Professional, Director of MB Consulting. Can you elaborate a little bit more about buybacks, because it's actual issue for Armenia? Because for the companies that we don't see liquidity event in the foreseeable future, how these buybacks are structured, how frequent, what worked in your practice, how frequent they should be? You again ask for third-party evaluation for these events for private companies, and from the standpoint of liquidity management for the company, the payments are done immediately, or for how you plan it for 3-4 years? Thanks. So I will try to answer. I hope that I will cover everything. Basically, the plan is for 3 or 4 years. We are doing the plan according to the employee vesting in the company. We are speaking about, sometimes we are giving each year a different grant to the employee as well. In the first day, you are giving him or the trustee the equity, but he's not, he can't exercise it. Only he can exercise it in tranches, 25% each year. And of course, in private company, we are doing valuation according to DCF method, which is a method that we are building the future cash flow, and we are calculating what is the value of the non-listed company. Of course, there is some negotiation about it and arguments, a lot of arguments regarding that. Sometimes we are bringing that according to a specific, let's say, round that was in the company. Then you have evaluation from outside investors and third-party investor. I think those are the main issues that we are taking. I didn't hear all the questions, so if Alex, can you repeat something that I didn't answer? I think David is fine with the answer. Yeah, he's happy with the answer. Thanks, Mari. I think we are standing in between the coffee break and the audience. So yeah, thank you very much for your dedication and time. We'll be in touch. Thanks. I'm here for any question. Perfect. Thank you. Bye-bye. Thanks. Հարգելի գործընկերներ, հիմա կունենանք 20 րոպեանոց սուրճի ընդմիջում, բայց խնդրում եմ վերադարձեք, երկու հատ շատ հետաքրքիր պանելային քննարկում ունենք ու նաև Հայաստանի օրենսդրաիրավական դաշտի ներկայացում, որը թույլ է տալիս հիմա Հայաստանում բաժնետիրացումը անել, որ այդ էլ քննարկենք միասին։ Շնորհակալություն։
Շատ լավ, սկսենք մեր երկրորդ պանելային քննարկումը, մինչև մեր գործընկերները բոլորը կլսեն եւ կմիանան կգան։ Մենք արդեն ունեցանք հետաքրքիր քննարկումներ, լսեցինք հանրային հատվածի պատկերացումները, այն մարտահրավերներին, որոնք որ կան, լսեցինք մեր գործընկերների պրեզենտացիաները, որոնք եւ ընդհանրական էին եւ բավական տեխնիկական էին, հաշվի առնելով, որ իրենց էկոհամակարգերը բավական զարգացած են եւ այդ առումով մենք ունենք դեռ ճանապարհ անցնելու։ Հիմա փորձենք մեր հայաստանյան հիմնադիրների, հայաստանյան ասելով նկատի ունեմ պանելում ներկայացված մարդիկ գլոբալ ընկերության ղեկավարներ եւ ներկայացուցիչներ են, բայց ունեն հայկական արմատ եւ բալիբուն եւ փոխաբերական իմաստով։ Փորձենք հասկանալ ինչ մարտահրավերներ իրենք են տեսնում, ինչ մարտահրավերների ալերեսվելից ինչ լուծումներ են փնտրում եւ այդ կոնտեքստում նաեւ աշխատակիցների բաժնետիրացումը ESOP կոչվածը, որը գործիքներից մեկն է ըստեյության բաժնետիրացման, ինչ դեր, նշանակություն, կարևորություն կարող է ունենալ։ Սկսենք պարոն Աշոտ Հովհաննիսյանից, ով երկար տարիների փորձ ունի տեխնոլոգիական ոլորտում եւ գլոբալ ընկերություն է ստեղծել 0-ից, որը այսօր 300 աշխատակից ունի եւ գրանցված է այն գլխամասը ԱՄՆ Վիրջինիա նահանգում եւ Հայաստանում կա մեծ գիտահետազոտական կենտրոն եւ աշխատակազմ։ Պարոն Հովհաննիսյան, ձեր հարուստ փորձից այս տարիների, եթե հետ եք գնում մտովի 5 տարի առաջ, 10 տարի առաջ եւ գալիս եք առաջ, ինչ եք կարծում, ինչ փոփոխություններ եղան մարտահրավերների տեսանկյունից այդ տաղանդների ներգրավման, ինչը ժամանակին գուցե ավելի հեշտ էր, այսօր դժվար է, կամ ինչի վրա կուզեք շեշտադրում անել։ Շատ շնորհակալություն Ալեքսանդր։ Լսվում է։ Նայեք, ես հիմնականում ինֆորմացիոն տեխնոլոգիաների ոլորտի մասին կարող եմ խոսել։ Իհարկե Հայաստանում գաղտնիք չեմ բացի, որ ասեմ, որ մեծ տեմպերով զարգացավ, ավելի մեծ տեմպերով, քան հնարավոր էր հետ ռեսուրսները զարգանային։ Այսինքն կարիքները մարդկային ռեսուրսների շատ ավելի արագ աճեցին, քան մարդկային ռեսուրսների պատրաստումը համալսարանների, դպրոցների, համալսարանների կողմից։ Եվ այդ ֆազայով էլ հետ են ընկել։ Եթե մինչև անգամ այսօր մենք բոլոր հարցերը կազմակերպենք, ասենք բարձրագույն ուսումնական հաստատություններում, լավագույնը մի 4-5 տարի հետո արդյունքը կարող ենք տեսնել։ Եվ այդ gap-ը կա եւ շատ դժվար է, այսինքն մի կողմից պակաս կա, մյուս կողմից էլ դեռ եղածներին պետք է կարողանանք պահեք։ Չեմ ասում, որ ինչքան մրցակցություն կա հենց մեր շուկայում, ընկերությունների մեջ, հիմնական մրցակցությունը Հայաստանում հենց մարդկային ռեսուրսների հատվածում է, այլ ոչ թե արդյունքի, բիզնեսի, ոլորտի մեջ է գտնվում։ Բայց նաև ինֆորմացիոն տեխնոլոգիաները այսօր համաշխարհային մրցակցություն ունեն եւ այդ արտա հոսքը շատ նույնպես վտանգավոր եւ կարեւոր հանգամանք է։ Հիմա նայեք, ինչ վերաբերվում է stock option-ներին, ասեմ տարբեր տիպի ընկերություններ տարբեր մոտեցում ունեն դրան։ Եթե վերցնենք ստարտափներին, ստարտափները հիմնականում դա անում են, որովհետև չունեն cash շատ փող, որ կարողանան իրենց գաղափարները իրականացնեն։ Եվ իրենց կարևոր ինստրումենտը սա հենց stock option-ը կարող է հանդիսանալ, որը հնարավորություն տա ժամանակավոր զոհաբերել այսօրվա օրվա քո հասանելիքը եւ հույս ունենաս, որ վաղը կարող ես դա լրիվ կոմպենսացնես։ Այն ընկերությունները, որոնք արդեն կազմավորված են, կարող է այդ cash-ի այդքան խնդիր չունեն, բայց մի ուրիշ գաղափար այստեղ կա, ոչ միայն պահես տաղանդը, այլ տաղանդին ցույց տաս, որ ինքը աշխատում է եւ
սեփականատիրոջ գաղափար է մտնում իր մոտ։ Այսինքն ինքը պետք է կարողանա իր աշխատանքը կապի ամբողջ ընկերության արդյունքի հետ։ Այսինքն միայն եթե ինքը աշխատում է եւ լավ աշխատավարձ է ստանում, դուք իրան պահել եք, ինքը ոչ միտեղ չի ուզում գնա, դա հարցի լուծում չի դեռ։ Բայց ինքը նաեւ պետք է հետաքրքրված լինի, արդյոք մենք մեր ծախսերը կարողանում ենք քչացնենք, արդյոք կարող ենք նոր հավելյալ եկամուտ ստանանք։ Շատերին IT-ում, ինժեներական, ասենք, անձնակազմում մի քիչ հեռու են այդ հարցերից, ավելի քիչ է դա մտահոգում։ Միևնույն հարցը այնպես է, որ միայն ադմինիստրացիայի ղեկավարությանն է դա հետաքրքիր, թե ինչքանով է ձեր բիզնեսը լավ։ Ինքը իր աշխատավարձը ստանում է, իր գործը անում է, ամեն ինչը ոնց որ թե ճիշտ է, լավ է, բայց մի քիչ է։ Այդ հարցը կարծում եմ արդեն կազմավորված ընկերությունների համար stock option-ը նույնքան կարևոր է, ոչ թե փոխարինի աշխատավարձ, այլ լրացուցիչ, ոգևորիչ հանդիսանա արդյունքը ստանալու։ Մի քիչ առաջ պարոն Պողոսյանը, ֆինանսների նախարարության նախարարի տեղակալը, ակնարկեց, որ կառավարությունը նաև քննարկում է, որ դա կարող է լինել որպես կոմպենսացիա աշխատավարձի, այսինքն աշխատավարձ տալու տեղը 10 դրանով հարկերը քչացնես վճարման եւ այս stock option-ը համարվի որպես աշխատավարձի նման մի բան հարկվելու։ Ես հետո զրույց ունեցա հետը եւ պարոն Չիլինգարյանն էլ կարծեմ ճիշտ կոմենտ արեց, որ ես չեմ կարծում, որ դրանք նույնն են։ Այսինքն սա պետք չի կապել աշխատավարձ։ Կարող է որոշ ընկերությունների համար դա լինի ճանապարհ խնայել աշխատավարձը, բայց արդեն կայացած ընկերությունների համար դա կարծեմ անհնարին է։ Չես կարող մարդուն ասել զոհաբերի աշխատավարձը այսօր, որ դու վաղը կստանաս թե չես ստանա այդ գաղափարով։ Դրա համար կարծում եմ սա պետք է նայել աշխատավարձից դուրս, որ կարողանան տաղանդները կապեն իրենց աշխատանքը հիմնարկի ընդհանուր հաջողությանը եւ չհանգստանան միայն անով, որ իրենք լավն են, լավ աշխատում են եւ իրենց աշխատավարձը ստանում են, դրանով գոհ են արդյունքից։ Ոչ, կարծում եմ սա կարևոր մաս է, որ մենք պետք է կարողանանք սա նաեւ արտահայտենք եւ աշխատողները մտնեն այդ գաղափարի մեջ, որ իրենք մաս են կազմում այդ սեփականության, իրենք նույնպես պատասխան են տալի արդյունքին, որովհետեւ եթե արդյունքը չեղավ, այդ ամբողջ stock option-ը թուղթ է, 0 վերջում 0 է, եթե այսօրվա եւ վաղվա տարբերությունը 0 է, ուրեմն stock option-ը ինքը 0 է հավասար։ Շնորհակալություն, պարոն Հովհաննիսյան, շատ հետաքրքիր դիտարկումներ արեցիք, առանցքային փաստորեն մեկը, որ նշում եք, պետք է stock option-ը դիտվի որպես հավելյալ խրախուսման միջոց, այլ ոչ թե փոխարինող աշխատավարձի եւ ըստ էության նաեւ հանրային քաղաքականությունը պիտի հասկանա դա եւ ըստ այդմ կազմակերպի հարկային, իրավական եւ այլ կարգավորումները դրան ուղղված։ Բարի, կգանք նաեւ հետ այդ հարցերը գուցե ավելի մանրակրկիտ քննարկենք։ Պարոն Նազարյան, դուք երկար աշխատում եք միջազգային կառույցներում եւ ներկայումս IFC-ում եք միջազգային ֆինանսական կորպորացիայում։ Ես հետաքրքրությամբ ձեր ուղարկած հաշվետվությանը ծանոթացա, որ 2020 թվականի դեկտեմբերին էր հրապարակվել IBM ընկերության հետ համատեղ։ Այս գիգանտ ընկերությունը համաձայնվել էր նաեւ Հայաստանի համար հետազոտություն անի եւ հետազոտությունը վերաբերում էր ՏՀՏ ոլորտում ուղղակի օտարերկրյա ներդրումներին, բայց մեջը նաեւ բաժին կար առանձին տաղանդների ներգրավման, պահպանման, խրախուսման կոմպոնենտներին։ Մի փոքր կխնդրեմ կարճ անդրադառնաք, որոնք էին այն հիմնական արդյունքները, որ լսարանը պիտի հետը տուն տանի այդ հաշվետվությունից, մինչև դրա հետ ավելի մանրամասն օրինակ ծանոթանալը։ Շնորհակալություն, շնորհակալություն միջոցառումը կազմակերպելու համար, հյուրընկալելու համար։ Տեսեք, ուզում եմ մի քանի հետ գնալ, փորձեմ իմ ժամանակի մեջ տեղավորվել։ Լուծումները բավականին մանրամասն են, այս ռիպորտի մի օրինակը ես բերել եմ
տարբեր երկրների փորձ օգտագործելով խորհուրդ էր տրվում մեզ IBM-ի կողմից, թե եղած խնդիրները ինչպես լուծել, այդ թվում նաև տաղանդների պահպանման, ներգրավման և ավելացման ճանապարհին, բայց հիշենք, որ մեր հիմնական նպատակը վերլուծելու, ընդ որում ոչ միայն IT ոլորտը, այլ նմանատիպ վերլուծություն կառավարության, էկոնոմիկայի նախարարության հետ քննարկման և պայմանավորվածության արդյունքում մենք արել էինք տուրիզմի, գյուղատնտեսության, հիմա նաև դեղագործության ոլորտում, հա, եւ նպատակը ինչն էր, դեռևս 17-18 թվականին համաշխարհային բանկը վերլուծելով իրավիճակը ասել էր, որ մեր տնտեսությունը գլոբալ ունի երկու մարտահրավեր. Մարդկային կապիտալը եւ արտահանման հարաբերակցությունը մեր հնայի հետ, հա, որպեսզի փոքր շուկա ունեցող փոքր զարգացող երկիրը կայուն զարգացում ապահովի, պետք է արտահանում հնա հարաբերակցությունը առնվազն 50% ունի։ Մեր մոտ այդ ժամանակ 28-29 էր, հիմա գուցե 30-31, թվերը կարևոր չեն, բայց միանշանակ 50-ից պակաս էր։ Եվ լուծումներից մեկը օտարերկրյա ներդրումների ներգրավումն էր։ Ну, չասենք օտարերկրյա, որովհետև մենք լավ գիտենք Հայաստանի իրականությունում դա մեր հայրենակիցներն են, եւ եթե նույնիսկ հայրենակիցները չեն, այդ օտարերկրյա ներդրումները հետաքրքրում են Հայաստանով նաև անձնական մեր հայրենակիցների հետ կապը օգտագործելով, ասենց ասեմ, հա, հայկական անհատական ֆենոմենը տեղել աշխատում, սովորաբար Հայաստան գալիս են ոչ թե զուտ մենք գրավիչ ենք, այլ որովհետև կան ֆիգուրներ, կան մարդիկ, կան կազմակերպություններ, որոնք օգնում են, որ գան Հայաստան։ Ինչևէ, հիմա երբ որ մենք նայեցինք, թե ինչի համար են պետք օտարերկրյա ներդրումները եւ ոնց դա պետք է ապահովի, մենք մեր մեթոդաբանությունը IFC միջազգային ֆինանսական կորպորացիան, որը ինքը ներդրումային խոշոր ընկերություն է, բայց համաշխարհային բանկի խմբի մեջ է, հետեւաբար ունի որոշակի նպատակներ, հա, աղքատության նվազում, աշխատատեղի ստեղծում եւ այլն եւ այլն։ Այդ գործը պատվիրակեցինք ոլորտի մասնագետին, IBM ընկերությանը, որը 20-30 տարվա փորձ ուներ եւ ինքը որպես IT խոշոր ընկերություն ինքը պլանավորել էր թե հաջորդ 5 տարում որ երկրներում ինչի է ներդրում անելու եւ որ ենթավորվի։ Այդ աչքերով երբ որ նայեցինք, բավականին ծավալուն վերլուծություն ստացվեց, որի բոլոր կոմպոնենտները կարևոր են եւ IT ինդուստրիայի համար, եւ ընդհանրապես տնտեսության համար, եւ մասնավոր սեկտորի համար, եւ կառավարության համար, հա, ախտորոշումներ եւ լուծումներ էր, թե կոնկրետ տաղանդի խնդիրը այլ երկրները այս ճանապարհով անցել են։ Մենք Իռլանդիան, ասենք 40 տարի առաջ մոտավորապես նույն վիճակում էր, ոնց որ Հայաստանը, հա, եւ ինքն էլ մոտավորապես նույն սփյուռքի ֆենոմենը ուներ եւ օգտագործելով դա հիմա բավականին առաջ է։ Տեսեք, վերլուծությունը բավականին ծավալուն է, նրա միայն երրորդ կտորը, step 3 improvement recommendations, առաջարկությունները ոնց իրավիճակը կարգավորել, ընդ որում սխեմատիկ առումով լուծումները առանձին տրված են, օգտագործելով եւ Իռլանդիայի եւ Բելգիայի օրինակը, եւ սրանք առաջարկություններ էին եւ մասնավոր սեկտորին եւ կառավարությանը։ Մենք բավականին մանրամասն եւ երկար աշխատել ենք բարձր տեխնոլոգիաների արտադրության նախարարության հետ, այդ կայացման փուլում, որտեղ պլանավորել ենք 19-ին հիմնական աշխատանքը նախապատրաստման եւ իրականացման 19-20 կատարվեց, ցավոք սրտի հայտնի պատճառներով 20-ի եւ սկիզբը առաջի կեսը եւ երկրորդ կեսը դժվար եղավ եւ մենք մեր պլանավորած այդ ֆիլդ աշխատանքը դաշտային չարեցինք, այսինքն մասնագետները չեկան տեղում չարեցին, օնլայն էր եւ հետագայում երբ որ ռիպորտը հաշվետվությունը պատրաստ էր եւ մենք տվեցինք մեր կլիենտին էկոնոմիկայի նախարարությանը եւ Enterprise Armenia-ին, որը ներդրումների ներգրավման գործակալությունն է լիազորված, այդ խորությունը կամ այդ ոնց որ ժամանակը ու բավարար ուշադրությունը չգրավեց այս ռիպորտը, դեռ ժամանակ ունենք այս հաշվետվության խորհուրդներից օգտվելու, հա, եւ ոչ թե հենց որպես անալիտիկ աշխատանք, այլ դրա իրականացման, իմպլեմենտացիոն քայլերը ով պետք կան, այսինքն, այսպես ասեմ, խնդիրը եւ ինչ պետք է արվի եւ ինչպես պետք է արվի, ըստ շատ բաներ կան։ Այս ռիպորտը առանձին կուղարկեմ, ում հետաքրքրում է գնայինք, բայց այստեղ ամենակարևորը ես ուզում եմ հանրային մասնավոր այս երկխոսության վրա կենտրոնանալ։ Անելիք կա եւ խորհուրդը տրված է թե ինչպես դա պետք է արվի, որովհետեւ կա օրինակը, թե մյուս երկրները ոնց են այդ խնդիրները լուծել։ Իռլանդիա, Բելգիա, չգիտեմ, այլ երկրներ, հատկապես տաղանդի մասով բնականաբար ընդունվում է, որ կա շուկայի պահանջարկի եւ առաջարկի ճեղքվածք, այդ գեփը կա, այդ միս մեջը կա,
տարբեր գերատեսչություններ ինչ պետք է անեն, որ այդ կեպը վերացվի եւ ինչ միջանկյալ լուծումներ են։ Օրինակ, ենթադրենք մենք հույսներս չդնենք գործող կրթական համակարգի վրա, այլ ներգրավենք հենց կոնկրետ կրթական ներդրումներ, որոնք ոլորտային գիտելիքի բացը կլրացնեն, ընդ որում այդտեղ շատ կարևոր է հենց ներդրողների, այդ օտարերկրյա ներդրողների, որոնք դիտեն Հայաստանը որպես գրավիչ երկիր գալ ծավալվելու եւ ներկայություն ունենալու որպես տրանսնացիոնալ ընկերություններ, հենց իրենք ոչ միայն տրադիցիոն ճանապարհով կոպիտ ասած կգողանան հայկական տաղանդներին, այլ իրենք գեներացնեն այդ տաղանդերը։ Մի մասին կբերեն իրենց հետ, մի մասին եղած տաղանդերին, ասենք այդ ջունիորներին դարձնեն ավելի որակյալ mid senior level մասնագետներ, ընդ որում ոչ միայն IT ոլորտի, այլև մենեջմենտի, մարքեթինգի, չգիտեմ, մնացած բոլոր HR-ի, հա, լուծումները կան։ Ես ուզում եմ իմ ուղերձը, մեսիջը հետևյալն է։ Իմ նաև խնդրանքը բոլոր ներկաներին հետևյալն է։ Ստեղծել մի համակարգ, ցավոք սրտի դա մեր ռեսուրսներից դուրս է, ստեղծել մի համակարգ հանրային մասնավոր, հա, այդ երկխոսության, ստեղծել աշխատանքային խումբ, որը այս առաջարկությունները կֆիլտրի, ինքը կորոշի որն է ընդունելի, որն է ոչ, որն է բարդ, որն է իրականանալի եւ փոքր քայլերով ճանապարհային քարտեզ օգտագործելով գնալ առաջ։ Լուծումները կան, ուղղակի ժամանակի սղության պատճառով ես չեմ ուզում եւ չեմ կարող խորանալ մանրամասների մեջ։ Շնորհակալություն, պարոն Ղազարյան։ Ձեր թույլտվությամբ հետո հաշվետվությունը կուղարկենք մեր գործընկերներին ավելի մանրամասն ծանոթանալու համար, նաև կփորձենք մեկական արտահայտվելուց հետո լսարանին ներգրավելով, օրինակ ձեր հարցը արտահանում ՀՆԱ-ի մեջ հատկապես բարձր տեխնոլոգիական ոլորտի կարևոր հարց է, հասկանանք պրոդուկտ, ծառայություն, դա ոնց ենք տարածում, բարձր տեխնոլոգիա ասելով ինչ ենք հասկանում, օրինակ միջին տեխնոլոգիա հասկացություն եկա համաշխարհային բանկի դասակարգմամբ, ոնց ենք մոտենում այդ հարցին, այդտեղ տաղանդների դերը, երևի այդ մասով քննարկումներ շատ կա, կլսենք լսարանին էլ կարծում եմ։ Գոհար, Դեքսատելը շատ հետաքրքիր ընկերություն է, ում հետ ես որպես խորհրդատու պատիվ եմ ունեցել աշխատել վերջի 2 տարիներին, Գոհարը Դեքսատելի Chief Human Resource Officer-ն է, կներեք անգլերենի համար, որովհետև հայերեն կդժվարանամ այդքան թարգմանել։ Եվ Դեքսատելը շատ հետաքրքիր ընկերություն է, ինքը տելեկոմունիկացիոն ոլորտում տեխնոլոգիական ընկերություն է, որը ըստ էության գլոբալ խաղացող արդեն եւ մի քանի գիգանտների չելենջ է անում, չելենջեր ընկերություն է, այսպես ասած։ Գրասենյակները Էստոնիայում եւ Հայաստանում են, գլխամասը Էստոնիայում է։ Ես գիտեմ, որ ինտենսիվ հիմա տաղանդների ներգրավման process-ում եք, մոտ արդեն 100-ի է մոտենում աշխատակազմը քիչ-քիչ։ Այ ինչ դժվարությունների եք հանդիպում, եթե նայում եք Թալին, Երևան այդ տարբերության պրիզմայով, ինչ դժվարությունների եք հանդիպում, հիմա գիտեմ նաև Էմիրատներում եք հայերանում, US-ում եք անում, եթե այդ պրիզմայով նայենք, ինչ դժվարություններ կան ու ինչ նմանություններ կան։ Կարող է մարդիկ ասում են, դե եթե ESOP չկա, չենք էլ ուզում ընդհանրապես ձեր օֆերը դիտարկենք, տենց кейսեր կա, չկա, պրակտիկ լսենք ձեր դժվարությունները, որոնց հանդիպում եք, Գոհար ջան։ Բարև ձեզ, շնորհակալություն հրավերի համար։ Իհարկե բազմաթիվ են challenge-ները ու ինչպես ցանկացած տեխնոլոգիական ընկերություն առաջնային challenge-ներից են հենց talent-ի challenge-ը։ Եթե համեմատության մեջ նայենք, կախված, այսինքն նմանատիպ մասնագետներ չենք փնտրում Հայաստանում կամ Էստոնիայում օրինակ կամ Էմիրատներում, Այստանում հիմնական business development manager-ի հայերն, այսինքն sales rep office-ների լոգիկով ենք աշխատում, այսինքն IT R&D կտոր չկա Էստոնիայում, հիմնական Հայաստանում է այդ ոնց որ ասած challenge-ը։ Տալինում, Էստոնիայում խնդիրը այն է, որ ոլորտային ընկերություններ դեքսատելման չկան։ Ես մի քիչ ասեմ, մենք ինչով ենք զբաղվում, մենք wholesale telecommunication business-ից հիմա արդեն անցել ենք, կարելի ասել, CPaaS-ի, Communication as a Platform, Հայաստանում իրական միակ ընկերությունն է, որ այդ տեխնոլոգիայի զարգացումով է զբաղվում, բայց դե աշխարհում կան գիգանտներ, ինչպես Trillion, երևի ճանաչում եք այդ ընկերությունը, որը մոտ 50 միլիարդ կապիտալիզացիա ունի, այսինքն բավականին մեծ ոլորտ է, եւ մենք ոնց որ հավատում ենք, մենք ուզում ենք challenge անենք,
այդ ընկերություններին Էստոնիայում որպես նմանատիպ հիբրիդ, այսինքն wholesale-ից դեպի CPaaS անցած ընկերություն, ընդհանրապես մի ընկերություն կա եւ կադրերի խնդիր կա իրականում, ու մենք ոնց որ այս պահի դրությամբ անգամ Baltic region ենք նայում, ինչ որ եվրոպական երկրներ ենք նայում, որովհետեւ կարողանանք այդ ոլորտային մասնագետներին ապահովենք։ Հայաստանի հետ կապված հիմնական R&D կտորը կենտրոնացրել ենք Հայաստանում եւ challenge-ները դե բնականաբար ինչպես բոլորի մոտ սենյորներին հայրանելու challenge-ն է։ Ասեմ, որ մեր այն աջակցությունը, որ BDO-ից ստացել ենք այդ ծրագրի մշակման հետ կապված շատ կարեւոր էր, այդ այսինքն ընկերությունը ավելի շատ retention-ի ու acquisition-ի ավելի շատ retention-ի տեսանկյունից, բայց նաև acquisition-ի տեսանկյունից օգտվեց։ Մենք սկզբից չենք արել դա, այսինքն 15 թվին է հիմնադրվել ընկերությունը եւ cash-ի խնդիր չենք լուծել դրանով։ Դեռ ինչպես հայտնի է, wholesale business-ը բավականին cash-ի տեսանկյունից լավ է, մենք այսօրվա դրությամբ արդեն self-sustainable ընկերություն ենք ու ես կասեմ ինչով է դա նաև օգնում։ Եվ այդ share option-ները մենք ինչ որ մի պահի այդ մեր հայկական շուկայում սենյորներին հայրանելու հետ կապված որոշեցինք, ոնց որ ավելի օգտագործել ու ասեմ բավականին լավ աշխատեց, մենք բավականին արագ հավաքեցինք team, հիմնական core team, որը հիմա այդ պլատֆորմայի ծրագրավորումով է զբաղվում։ Ես էլի ուրիշ ընկերության փորձ ունեմ եւ ես կարող եմ համեմատել 5 տարի առաջ, օրինակ ինչպես էին ընկալվում share option-ները, ինչպես հիմա են, ասենք stock option-ները, ընդհանրապես option plan equity-ն ինչպես է ընկալվում 5 տարի հետո եւ կարող եմ ասել, որ այդ հաջող օրինակներից հետո, որոնք որ մենք տեսանք acquisition-ների, ինչ որ մի քիչ ավելի visibility ունենք Adobe-ի հետ կապված կամ շատ ավելի խոշոր ու լավ ընկերությունների հետ կապված այդ word of mouth-ը երբ որ սկսեց աշխատել ու սենյորները քիչ թե շատ ստաբիլ եկամուտ ունեցան, քիչ թե շատ իրանց այդ մասոյի բուրգով որ նայենք այդ security level-ը անցան եւ արդեն ինչ որ ավելի խնդիրների հետ կապված սկսեցին առնչվել, իրանց համար այո, դարձավ ավելի հետաքրքիր ինչ որ ընկերության story-ի մի մասը կազմել, ինչ որ ընկերության բիզնեսի մեջ ներդրում ունենալ։ Նաեւ կարևոր է այդ կորպորատիվ մշակույթը կապելը, հա, այդ option-ների հետ, ինչ որ promise տալը, հա, որ բիզնեսը պետք է զարգանա, ինչպես ես դու այդ promise-ը տալիս, հենց պատմելով քո բիզնեսի մասին, պատմելով թե ինչ պերսպեկտիվաներ ունի ու ասում ես, որ այո, դու ունես այդ ամեն ինչի մեջ հենց անմիջական մասնակցություն։ Կոնկրետ մեր կորպորատիվ արժեքները, հա, երբ են իրանք կարևոր դառնում, երբ որ դու կարողանում ես իրենց պրակտիկ նշանակությունը ցույց տալ, օրինակ մեր ընկերության մի քանի արժեքների շատ պրակտիկ կիրառություն են հենց այս option-ների equity տրամադրում ընկերության, impact-ը օրինակ, sharing-ը օրինակ, ownership-ը, այսինքն շատ լավ աշխատում է այդ տեսանկյունից։ Ու իսկապես այս վերջի ոնց որ այս թիմը որ հավաքեցինք շատ հստակ էր երևում, որ մարդիկ շատ ավելի այդ business acumen-ը զարգացել է մեր senior IT professional-ների մեջ, իրանք իսկապես կարողանում են գնահատեն, դա շատ կարևոր է իրականում, որ իրանք կարող են հետևել, ինչպես, իսկ ինչ վերաբերում է acquisition-ին դրսում, շատ օգնում է, challenge-ներն է, որ remote է ամեն դեպքում, ոնց որ ինչ խոսք պետք է որոշակի այդ կապը ինչ որ ներգրավվածությունը որ չափով ապահովել, բայց շատ գրավում է մեր public ոնց որ public ինֆորմացիան, հա, որ մենք տեղադրում ենք կամպանիայի մասին, թե ինչ revenue-ներ ունենք արդեն, ինչ, այսինքն այդ բոլոր կանդիդատները LinkedIn-ով, հիմնական LinkedIn-ով ենք hiring անում, ճիշտ ասած, մեր մոտ in-house է hiring-ը ոնց որ թե ված չի ստացվում ու ինչին են ուշադրություն դարձնում, հենց կամպանիայի անունը մարդիկ տեսնում, բնականաբար research են անում եւ մենք շատ ուշադրություն ենք դարձնում, որովհետեւ մեր ընկերության մասին բավականաչափ ինֆորմացիա լինի ինտերնետային այսպես դիրույթում ու արդեն իրան գալիս են ասեն, հա մենք գիտենք դուք այսպես revenue-ներ եք, մենք շատ հավատում ենք այսպիսի credit rating-ներ ունեք եւ այլն, դա շատ օգնում է իրական, այդ ֆինանսական առողջություն ընկերության, որ դու ցույց ես տալիս։
Ու հետո արդեն ես չեմ կարող ասել, որ մենք դրսի օֆիսների համար շատ օգտագործում ենք ու շատ այնց ակտիվ ենք այդ stock option-ների կամ այս մեր ծրագրի հետ կապված, բայց կարծում եմ, որ հետագայում նույնպես կակտիվացնենք առաջնային խնդիրը հենց Հայաստանում այդ ավելի շատ R&D թիմը արագ ձևավորելու հարցն է դա օգնել լուծել, այդպես։ Շնորհակալություն։ Փաստորեն ESOP-ը պահանջված է եւ իրական հատվածից էլ ես ինչքան գիտեմ ու հասկանում եմ, ստանալով այդ ազդակները վերջերս տեքստատելը որոշել է սկսի իմպլեմենտացիան ESOP-ի։ Այդ կարևոր է, որ այսինքն տեսնում եք, որ պահանջարկ կա նման, այսինքն դա արհեստական չեք անում, ուղղակի որպես փաթեթի մի մաս, այլ այդ ազդակը ստանում եք։ Ներեք մի բան էլ ավելացեմ, այսինքն ինտերվյուների ժամանակ էլ է, հա, երևում, որ մարդիկ պատմում են, խոսում են, հա, իրանց համար ինչա կարևոր, այսինքն ուշադրություն ենք դարձնում, ինչն են գնահատում այդ նույն սենյոր մարդիկ, ինչ կարաս դու իրան առաջարկես, որովհետեւ թանկ ժամանակը այդ կյանքի ինչ որ մի հատ կարևոր հատվածը որոշի անցկացնել քեզ հետ, ինչ promise ես դու տալիս այդ դրա համար ու դա ճիշտ վաճառելը, այսպես ասած, շատ օգնում է ճիշտ վաճառելուն հենց այս համակարգը, որը որ մենք արդեն ունենք։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Մարիամ, ես Մարիամին վաղուց եմ ճանաչում, ինքը մեր էջալական ոլորտի ակոնքներում է նաև կանգնած։ Այսօր ղեկավարում է մի մեծ իր գործընկերների հետ մի մեծ տեխնոլոգիական կորպորացիա TCF, որի ընկերություններից մեկը the crowdfunding ֆորմուլան է, որի մասին գուցե լսել են ոմանք ձեզնից, շատ հետաքրքիր ընկերություն է եւ այլ նախաձեռնություններով էլ են ակտիվ հանդես գալիս։ Մարիամ ջան, եթե նայենք նաեւ հոգեբանական տեսանկյունից մարդկանց կոմունիկացիա, ինչպես ճիշտ անել ESOP-ի մասին, ինչ եք կարծում, ինչքան ինֆորմացիա տալ, ամբողջությամբ տալ, մասամբ տալ, այդ process-ն էլ իր challenge-ները ունի, չէ՞, ճիշտ կոմունիկացիան, էֆեկտիվ կոմունիկացիան, ոնց անել, որ այդ մարդիկ հասկանան դրա կարևորությունը եւ լիարժեք նաեւ ներդրվեն ապագա արդյունքների իրականացմանը, որի մասին պարոն Հովհաննիսյանն էլ նշեց, այսինքն հասկանան, որ կարևոր է ընկերության արժեքը ավելացնել, որ իրանց ESOP-ն էլ դրանով արժեք կստանա, ոնց կոմունիկացիան ավելի էֆեկտիվ անել, ինչ եք կարծում։ Բարև ձեզ, շնորհակալություն նման հնարավորության համար, ու իսկապես այս կոնֆերանսի կարիքը կար եւ կարծում եմ պետք է սկսել ավելի շատ խոսել այս թեմայի շուրջ, որովհետեւ կոմունիկացիան բաց է, թերևս շատ բաց է եւ ես պարոն Հովհաննիսյանի հետ համաձայն եմ, որ տեխնոլոգիական ընկերություններում այն մարդկանց, ովքեր տարիներ շարունակ հիմա էլ հա տեխնոլոգիաների հետ են աշխատում, այսինքն իրենց այո, Գոհարի հետ էլ համաձայն եմ, իրենք գնահատում են, որ նման հնարավորություն, հավելյալ հնարավորություն է, հա, ոնց որ հավելյալ benefit է առաջարկում ընկերությունը, բայց չեմ կարծում, որ դեռ այդ մշակույթը այնքան զարգացած է, որ իրենք շատ հստակ պատկերացնում են, ինչպես վարվել այդ ամեն ինչի հետ եւ ինչ է իրենցից նաեւ ակնկալվում, հա, ինչպիսի ներդրում պետք է իրենք ունենան այդ բիզնեսի զարգացման գծով։ Այո, շատ ճիշտ եք ասում, այսինքն այդ մարդիկ պետք է արժեքների մեջ ինչքան էլ որ մենք գրենք ownership, հա, սեփականության զգացում եւ ուզենք, որ այդ մարդիկ դա ունենան, դա պետք է ձևավորել ու դա շատ մեծ աշխատանք է, շատ մեծ։ Եվ սեփականության զգացողությունը դա նշանակում է, որ այո, իրենք պետք է նաև հասկանան եկամուտներ, ծախսեր եւ փորձեն օպտիմալացնել, այսինքն չգիտեմ, եթե սերվերներ են օգտագործում, մտածեն ոնց ավելի օպտիմալացնեն վարձակալությունները, քչացնեն, că ծախսերի մասով էլ հա պատկերացում կազմեն եւ ոչ միայն այդ բենեֆիտների մասն է, դա պատասխանատվություն է, որ երբ որ ինձ թվում է պետքա երկու կողմից լինի, այսինքն եթե ընկերությունը պատրաստական է բաժնեմաս տրամադրել կամ օպցիոն տրամադրել եւ որպես հավելյալ բենեֆիտ, ապա այն մյուս կողմն էլ պետք է պատրաստ լինի իր, այսպես ասած, էքստրա մղոնը գնալու, հա, ոչ սովորական քայլերի չէ, այսինքն դա արդեն էքստրա քայլերի մասն է, ինձ թվում է խոսքը։ Այստեղ հայկական մի հատ ֆենոմեն կա, որ մենք դիտարկում ենք շուկայում, շուկան այս առաջարկ ու պահանջարկը միշտ իր հարցերը լուծում է, միշտ։ Տեսեք, օրինակ ընկերությունները, շատ ընկերություններ, հա նաև Synergy-ն է թվում էլ, իրենց կրթական համակարգերը
սկսեցին աշխատացնել, ներդրեցին, որպեսզի instigate առաջին ընկերություններից էին հայկական շուկայում, որպեսզի այդ բացը այսինքն տաղանդների մեծ բաց կար, կրթական հաստատությունները չէին թողարկում կամ որակյալ չէին թողարկում, որակյալ մասնագետներ չէին թողարկում, եւ բիզնեսը ստիպված է այդ հարցերը վերցնել իր ուսերին ու միշտ այդպես է տեղի ունենում։ Հիմա էլ հերթական տրենդն է շուկայում, հա, այս ESOP կոչվածը, ինձ թվում է ինքը հիմա մի քիչ տրենդային երևույթ է ավելի, որովհետև բայց պետքական է, շատ պետքական է եւ երկխոսությունը պետք է շարունակել սրա շուրջ։ Ինչ է տեղի ունենում, տեսեք, ոնց որ հայկական ընկերությունները գլոբալ ընկերությունների հետ պետք է կարողանան մրցել, չէ՞, ինչ որ ձև մրցունակ լինել եւ շատ ճիշտ պարոն Ազարյանը նշեց, որ ցուցանիշներ կան, որոնք չեն համապատասխանում, այսինքն երկիրը պետք է զարգանա եւ դրա գրավականներից մեկն է, որ մեր ընկերությունները, ովքեր ունեն գլոբալ պոտենցիալ, կարողանան պրոդուկտ արտահանել շուկաներ, դրսի շուկաներ եւ շատ ընկերություններ Հայաստանը դիտարկում են որպես տաղանդների ներգրավման միջավայր, պրոդուկտ չեն վաճառում այստեղ։ Ու ինչ է պետք անել, այսինքն այդ ընկերությունը պետք է հնարավորություն ունենային առաջարկել են հավելյալ բենեֆիտները, որ կարողանում են առաջարկել արտասահմանյան ընկերությունները, որոնք այստեղ մասնաճյուղեր ունեն, չէ՞։ Մրցունակությունը ու ինչ մի հետաքրքիր բան կա նաև այստեղ, որ հայկական ընկերությունները ունեն այդ առավելությունը, դա այդ հավանականությունն է, որ օրինակ, եթե, չգիտեմ, ասենք GG ընկերությունը կամ Early One-ը տվեց նման հնարավորություն իր աշխատակիցներին եւ այդ ընկերությունները կարողացան, ասենք, միաեղջյուր դառնալ, պատկերացրեք այն սկզբում միացած մարդկանց կամ ինչ որ option ունեցող մարդկանց եկամուտները ինչքան հետաքրքիր Փաստորեն դա նշան էր ի վերուստ, ինձ չմոռանաք։ Հա, եւ որ ես մտածում եմ օրինակ կարող են արդյոք հայկական ընկերությունները տրամադրելով այդ օպցիոնները կամ այդ տարբեր տեսակի հավելյալ բենեֆիտներ մրցունակ լինել դրսի տեն շատ բրենդավորված, շատ լավ կոմունիկացիա ունեցող կամպանիաների հետ, այո կարող են, եթե ճիշտ կազմակերպեն այդ ձեր ասած կոմունիկացիան, ճիշտ ոնց որ բացատրեն մարդկանց դրա արժեքը եւ հնարավորությունները։ Եվ այո, շատ կարեւոր է, որ այդ մարդիկ, ովքեր միանում են այդ կամպանիաներին, հասկանան, որ իրենցից է դա կախված, դա տեղի կունենա, թե ոչ։ Իրենց ներդրումը այդտեղ էապես մեծ է, հա։ Եվ այդ կոմունիկացիայի մասն է խոսքը։ Ես այստեղ շատ խոսեցի թիմակիցներին, կամպանիաներին միանալուց, բայց նաև պետք է երկխոսություն ու պետք է շարունակել աշխատել կամպանիաների ղեկավարների հետ, որպեսզի իրենք պատկերացնեն, այդ ինչ հավելյալ չվախենան, որ ինչ որ բաժնեմասն տրամադրելու մարդկանց, ովքեր այդ կամպանիայի ակունքներում կարող չեն եղել, սեփականատեր չեն, հա, որտեղ դա զարգացման գրավական է, այլ կերպ չկա։ Պետք է կարողանանք զարգանալ, աճել, պետք է կարողանանք մեր սենյոր անձնակազմին մեր մոտ պահել, որովհետև գլոբալ շուկա է այսօր, ու գիտեք, COVID-ն էլ ավելի արագացրեց, այս remote-ը ավելի ոնց որ մի քիչ վտանգավոր դարձրեց, որովհետև կարող ես դու այստեղից աշխատել ցանկացած գլոբալ կամպանիայի համար, դու կարող ես հնարավորություններ շատ են գնալու, փորձում են relocation են առաջարկում, չէ, շատերին, այսինքն մենք իսկապես մի sense ագրեսիվ, շատ սարսափելի ագրեսիվ շուկայում ենք հիմա, եւ դա կարող է օգնել հայկական ընկերություններին, ոչ միայն հայկական ընկերություններին, բայց ես մասնապես շահագրգռված եմ հայկական ընկերությունների զարգացմամբ եւ գլոբալ շուկաները գրավելով, դրա համար եմ դրանից ավելի շատ խոսում, ու այդտեղ արդեն մրցակցային մեծ առավելություն է առաջանում մեր մոտ։ Ու բացատրել մարդկանց, այո, արժեքներ պետք է ունենան ընկերությունները, այդ արժեքներում սեփականատիրության զգացողություն, այդ ownership կոչվածը պետք է լինի եւ դա կապիտալիզացումն է դրա, հենց այս գործիքը, որ ոչ միայն խոսում ենք դրա մասին, այլ հստակ նաեւ գործիքակազմ ունենք, որով կարող ենք առաջարկել հանդիսանալ նաեւ սեփականատեր այդ ընկերության, հա, ու կարծում եմ հավանականությունը, որ տեղական ընկերության աճի պարագայում դրա արժեքը միանշանակ 100 անգամ ավելի, 1000 անգամ ավելի շատ կարող է լինել, քան արտասահմանյան ընկերության նմանատիպ գործիք, որտեղ քիչ չափերով են տրամադրում, էլի, կարծում եմ կա նման հավանականություն եւ հոյակապ է, որ արդեն կարիք չի լինի բացել Ամերիկայում ընկերություններ, որպեսզի այդ գործիքը օգտագործել, որտեղ նախկինում հենց այդպես էր անում էին, ու հետո արդեն կամած ընկերությունները արդեն հայկական չէին, այլ
ամերիկյան էին հայկական արմատներով։ Իսկ հիմա այդ հնարավորությունը երկուսն էլ ունեն։ Շնորհակալություն։ Իսկապես կոմունիկացիան շատ կարևոր է եւ վերջերս կար Index Ventures Global Venture-ային ֆոնդի կողմից հրապարակում, որ նշում էր, որ վատ կոմունիկացիայի արդյունքում մոտ 10-ից 3 ընկերություններում այդ բարեփոխումը վերածվել է հակառակ ռեակցիայով բանի, այսինքն մարդիկ չընկալելով դրա դերը կարևորությունը, չընկալելով ինչ է տալիս իրենց, հակառակ process-ները սկսել աշխատակիցների շրջանում եւ բարեփոխումը հակաբարեփոխման է վերածվել։ Ես մի բան էլ եմ ուզում ավելացնել, տեսեք շուկայում անգամ այնպիսի պահանջարկ առաջացավ, չգիտեմ հասցրել եք նկատել թե չէ, early employee կայք կար, որտեղ որ ընկերությունները հենց այն ընկերություններն են հայտարարություններ տեղադրում, որոնք ամենաառաջնային այդ նոր սկսնակ stage-ում պատրաստ էին բաժնեմաս տրամադրել մարդկանց։ Կայքը հիմա այս պահին չի գործում տեխնիկական պատճառներով, բայց կարծում եմ կլինի այդ պրոյեկտը, ու այնտեղ արդեն հենց նոր էր ինքը բացվել, արդեն մոտավորապես 5-6 ընկերություն հայտարարություններ տեղադրեցին, բայց ստարտափ ընկերություններ էին, այսինքն իրենք քեշի խնդիր ունեին եւ առաջարկում էին այն սենյորներին, ովքեր իրենց կմիանան, բաժնեմաս ունենալ, ու այդ շատ լավ սկսեց աշխատել։ Այսինքն պահանջարկը sense ես հասկացա, որ կա պահանջարկ շուկայում, բայց օրինակ մեր ընկերության տարբերակով ասեմ, մենք քեշի խնդիր չենք ունեցել, երբ որ որոշել ենք օպցիոններ տրամադրել մեր թիմակիցներին, մենք աշխատակից բառն էլ չենք օգտագործում, մի տեսակ հնացած ենք համարում թիմակիցներին, բայց դա չենք արել, այսինքն արել ենք որպես իրենց արդեն իսկ ունեցած ներդրում, այսինքն գնահատելով այն առանձնացրել ենք այն մարդկանց, ովքեր արդեն իսկ մեծ ներդրում են ունեցել մեր ընկերության աճի մեջ, եւ այդ մարդկանց ենք հենց տրամադրել օպցիոններ, բայց կան ընկերություններ, որոնք բացարձակապես բոլորին են տրամադրում, շուկայում կան, օրինակ CRISP-ը, հա, ի սկզբանե բոլոր միացողներին տրամադրում են, օրինակ Dexatel-ը, հա, մենք այդպես չենք անում այս պահի դրությամբ, ու այդ մի քանի ֆորմատ էլ աշխատում է շուկայում։ Ճիշտ է, կա all staff կամ executive staff, եւ դա առաջի հարցերից մեկն է, որ պիտի պատասխանել առաջ գնալու համար ռազմավարական հարց է։ Գրիգորին անցնենք, Գրիգորը նույնպես հայկական ՏՏ էկոհամակարգի մեջ ինտենսիվ ներգրաված է եւ բանայի Հայաստանի առաջի բիզնես հրեշտակային ներդրողների ցանցի համահիմնադիրն է։ Նաև Գրիգորն ու գործընկերները վերջերս հայտարարեցին վենչուրային ֆոնդի մասին, Formula VC է կոչվում, եւ շատ կարեւոր է, կարծում եմ, այս մեր պանելի նպատակն է նաև մի քանի կողմերից հարցին նայելը, շատ կարեւոր կլինի, օրինակ վենչուրային ֆոնդի դերն ու տեսլականը ESOP-ի վերաբերել, որտեղ զարգացած էկոհամակարգերում, Silicon Valley-ում, նույն Իսրայելում, վենչուրային ֆոնդերը դեռ seed pool-ում, դեռ սկզբնական փուլերում, երբ որ ներդրում են անում ընկերության մեջ, պարտադրում են ընդհանուր, որ ընկերությունը նախատեսի աշխատակիցների բաժնետիրացման համար 10-20% փուլ, այսինքն բաժնետոմսերի քանակ ծավալ։ Գրիգոր ջան, Հայաստանում ոնց է այդ իրավիճակը, ինչքանով են հիմնադիրները բաց այդ հարցի վերաբերյալ, թե պաշտպանվում են, ասում են չենք անելու տենց բան, մինչև շատ չմեծանանք, մի քիչ կիսվեք մեր հետ, խնդրեմ։ Ոնց ընկերներս ասացին, արդեն ավելի տարածվում է, ու ընկերությունները սկսում են հենց ավելի շուտ մտածել դրա մասին։ Որոշ ընկերություններ իհարկե կամ հիմնադիրներ մի քիչ ոնց որ դժվարանում են այդ հարցում, դրա համար Մարեմը ասած այդ կոմունիկացիայի հարցը շատ կարևոր է, որ պետք է հասկանան դա ինչի համար է արվում, ինչ նպատակներով։ Որպես ներդրումային ընկերություն ոնց ենք մենք նայում այդ հարցին, դա շատ պրակտիկ ոնց որ կարևոր եւ ֆինանսական հետևանքներ ունի այդ ESOP ունենալ կամ չունենալը։ Ներդրողները շատ են ասում, որ թիմերի մեջ են ներդրում անում, ինչի համար, ոչ միայն որ թիմը կարող է անել կամ չի կարող անել, նաև կշարունակեն ցանկացած պայմաններում գործը առաջ տանել, հա, ու ինչքան մեծանում է կազմակերպությունը, այդքան մեծանում է թիմը, այդքան մեծանում է ամեն մի թիմակցի կարևորությունը։ Եվ եթե դու տրամադրում ես օպշններ, այսինքն ամեն թիմակից կամ գոնե հիմնական մարդիկ, ովքեր որ պատասխանատու են
ինչ որ մասերի համար, կարևոր չի գործի որ մասի համար, դա կլինի technical, թե marketing, թե որը կլինի, իրանց կարևորությունը մեծանում է։ Իրանց stock option ունենալը ոնց որ դառնում է իրանց ներդրումը։ Եվ եթե ներդրում ունեն այդ կազմակերպության մեջ, շատ ավելի քիչ է հավանականությունը, որ կարող է ինչ-որ ավելի լավ առաջարկ ստանան եւ գնան հենց ուրիշ կազմակերպությունում աշխատելու։ Ու այս վերջին հատկապես 1 տարվա ընթացքում է թեման շատ ավելի ակտիվացել Հայաստանում, նկատել ենք, որ ավելի բարձր վարձատրվող գործերից, միջազգային կազմակերպություններից լավ մասնագետներ գնում են ստարտափներ ու ավելի ցածր աշխատավարձերով։ Այդտենց ուղղակի համեմատության համար թիվ ասեմ, ինչ որ բան թիվ չի տենց, օրինակ $5,000 աշխատավարձից գնում են 3,000-ի, բայց որտեղ որ stock option կա։ Ու հենց այդ հարցն էլ, որ լավ մասնագետները, երբ որ ապահոված են արդեն, հա, իրանց կարիքները բոլորը ապահոված է, իրանք ուզում են, որ իրանց արածը ինչ-որ հավելյալ արժեք ունենա, ոչ թե մենակ գումար դառնա օրվա վերջում կամ ամսվա վերջում, այլ իրանք զգում են իրանց արդեն այդ կազմակերպության մի մաս, իրանք զգում են, որ ինչ-որ բան ստեղծում են ու այդ բանը ստեղծում են ոչ միայն կազմակերպության համար կամ մարդկության համար, այլ նաև իրանք իրանց համար։ Ու դրա ոնց որ պրակտիկ հետևանքները շատ ավելի լայն են, քան վերջում եթե կազմակերպությունը exit լինի, ինչ որ գումար ստանալը, այլ ամբողջ աշխատանքի ընթացքում։ Թե Մարիամը նշեց, եթե ինչ որտեղ կարող են մի բան ավելի լավ անել, որը որ ընկերությանը ավելի եկամտաբեր դարձնելու, դա անելու են անպայման, որտեվ իրանց էլ է այդ եկամուտը գալիս։ Ու ներդրողի տեսանկյունից մենք անպայման պարտադրում ենք, որ այն կազմակերպությունները, որտեղ ներդրում ենք անում, անպայման ESOP ունենան։ Շնորհակալություն, շատ կարևոր է հատկապես վերջի մասը, որ որպես էկո համակարգ կառուցող պարտադրում եք, այդ բազից չեք էլ խուսափում։ Մեզ հատկացված ժամանակը սպառվում է 40 րոպեի հատկացվել, բայց կարծում եմ շատ չենք չարաշահի ձեր համբերությունը, եթե 5 րոպե էլ գոնե մի հարց վերցնենք լսարանից եւ 1-2 պանելիստի խնդրենք կարճ այդ հարցերի վերաբերյալ մտքեր կիսել։ Խնդրեմ հարցեր։ Համեցեք, բան չինգեն։ Շնորհակալություն։ Ուղղակի մի հատ զուգահեռ տանեմ, խնդրեմ եւ Գրիգորը եւ պարոն Հովհաննիսյանը, եթե կարելի է։ Գրիգորին հարցս վերաբերում է զուգահեռը այդ ECG կամ կորպորատիվ սոցիալական պատասխանատվության հետ, ոնց որ այդ որ ասում եք մարդ հանրության համար եւ ընկերության համար աշխատում, այդ մի աշխարհը հիմա այս կողմը դնում ենք, որ նաեւ իրան համար աշխատում։ Այդտեղ կոնֆլիկտ կա թե չէ։ Պարոն Հովհաննիսյան, ձեզ էլ շատ հետաքրքիր բան ասեցիք, որ միայն բաժնետեր լինելը քիչ է, այդ հաճույքը հարկավոր է նաև պատասխանատվություն վերցնել, որը չեն վերցնում։ Այդ առումով սովորական, ստանդարտ, կորպորատիվ կառավարման համակարգի վերաբերյալ, որը որ աշխարհում կիրառվում է, ինչ եք մտածում, դա պետք է հետը զուգակցվի, որպես այդ արդյունքն ունենանք։ Դահլիճում հրաշալի մասնագետներ ունեն կորպորատիվ կառավարման, ինձ թվում է երրորդ էտապում, երրորդ պանելի ժամանակ դրա մասին ես խոսենք։ Մերսի։ Շնորհակալություն, պարոն Չինգան։ Համեցեք բանից։ Իհարկե, կորպորատիվ կառավարումը այսօրվա 21-րդ դարի կարևոր մասն է։ Անցել են այն դարերը, որ մի հոգի էր ղեկավար եւ այդ մի հոգին ղեկավարում էր։ Հիմա դեմոկրատիկ կորպորացիաները դեմոկրատիկ համակարգ են։ Դու չես կարող միակ որոշում լինողը լինես եւ բոլորին անցկացնես։ Իսկ որպեսզի նրանք մասնակցեն, մասնակցությունը պետք է գա շատ օբյեկտիվ ճանապարհով, ոչ թե ստիպես, որ մասնակցություն լինի։ Եթե մարդը զգում է, որ ինքն էլ է տեր այդ ընկերության, այս թե այն կերպ նա արդեն պարտադիր կմասնակցի։ Կուզեմ մի բան էլ ավելացնեմ, երբ որ մենք խոսում էինք ինչ ինսենտիվներ կան այդ stock option-ների, նայեք ինչքան Հայաստանում մարդ կա, որը որ ֆրիլանս է աշխատում, ֆրիլանս սերվիսներ է տալիս, ինքը իր ժամանակն է վաճառում,
ասենք եթե 10 հոգի ամեն մեկը իր ժամանակն է վաճառում եւ այդ 10 հոգին միասին կարող են ստեղծել նոր որակ, նոր product եւ լրիվ ուրիշ գաղափար։ Այստեղ կոնսոլիդացիայի նաեւ հարց կարող է առաջանալ, որ սա կբերի նրան, որ ավելի կոնսոլիդացվեն այդ ֆրիլանսերները, կհասկանան, որ իրանց աշխատավարձով իրանք լավ կյանք են իրանց ապահովում, բայց չեն կարող հարստանալ, չեն կարող հեռուն նայել, իսկ եթե դառնան մաս մի ընկերության, որը կարող է իրենց լրացուցիչ բաներ տալ, կարծում եմ սա որակական փոփոխություն կմտնի։ Շնորհակալություն։ Խոջան։ Մարդկության համար ինչ որ բան ստեղծելու հարցը իմ ասածը նրան ավելի շատ վերաբերվում, որ ինչ որ նորություններ են ստեղծվում, որը համընդհանուր գլոբալ հարցեր են լուծում կամ ավելի լավացնում են ինչ որ ոլորտներ, որը որ համարվում է, որ մարդկության համար ինչ որ բան են կարել, ինչ վերաբերվում է ավելի շատ կորպորատիվ պատասխանատվության համար, մենք հիմնականում աշխատում ենք ստարտափների հետ, որոնք դեռ ագրեսիվ աճի փուլերում են լինում եւ իրենց չեն կարող թույլ տալ մեծ ռեսուրսներ տրամադրել կորպորատիվ պատասխանատվության ծրագրեր անելու համար, բայց համարյա բոլոր կազմակերպությունները հնարավորության դեպքում մասնակցում են, եթե ինչ որ համընդհանուր օրինակ Tech Week միջոցառումը, որը որ կազմակերպվել էր Գորիսում եւ Ստեփանակերտում, հաջորդը կլինի Գյումրիում, դա այդ կորպորատիվ պատասխանատվությունով հիմնավորված միջոցառում է, որին բոլոր կազմակերպությունները համարյա հաճույքով մասնակցում են եւ ոնց որ փորձում են հետ տալ ինչ որ բան այն միջավայրին, որտեղ որ իրանք աճել են։ Շնորհակալություն։ Գայթակղությունը մեծ այլի հարցեր տալու, բայց արդեն հրավիրենք նախ շատ շնորհակալություն հայտնենք մեր հարգարժան պանելիստներին հրաշալի քննարկման համար եւ հրավիրենք մեր իրավաբան գործընկերներին, որ պատմեն Հայաստանում հիմա ինչ հնարավորություն կա տեղի հայկական ՏՏ-ընկերությանը բաժնետիրացում անելու։ Շնորհակալություն։ Բարև ձեզ, ես Նաիրանա Պետրոսյան, ներկայացնում եմ Վիդեոն Հայաստանում ընկերությունների խումբը, իրավաբանական ծառայությունների տնօրենն եմ։ Շնորհակալություն, որ ժամանակ եք գտել այսօրվա հետաքրքիր այս թեմայով մեր միջոցառմանը մասնակցելու համար։ Ես կփորձեմ նաև պարոն Վարուժան Ավետիքյանի հետ միասին, ով կշարունակի իմ խոսքը, մենք կփորձենք ներկայացնել արդեն ինչ ունենք այսօր գործող մեր օրենսդրության մեջ այս թեմայի կապակցությամբ, ինչպիսի փոփոխություններ տեղի ունեցան վերջերս 2021 թվականի մայիսին փոփոխություն կատարվեց բաժնետիրական ընկերությունների մասին օրենքում եւ այս պահին իրավիճակն ինչպիսին է եւ դեռ կան խնդիրներ լուծելու պրակտիկ ինչ խնդիրների ենք բախվում, երբ որ փորձում ենք օրենքը կիրառել եւ բաժնետիրացման ծրագիրը փորձել իմպլեմենտացնել տարբեր ընկերությունների համար։ Ինչպես որ արդեն ասեցի, նախ հիմնական կարգավորում, որտեղ ունենք հայկական օրենսդրության մեջ։ Միակ կարգավորումը մենք գտնում ենք բաժնետիրական ընկերությունների մասին օրենքում, չնայած գիտենք, որ մեր երկրում սահմանափակ պատասխանատվությամբ ընկերությունների տեսակն էլ կա եւ գործում է եւ ավելի շատ մեր տնտեսությունում կան գրանցված սահմանափակ պատասխանատվությամբ ընկերություններ, քան բաժնետիրական ընկերություններ։ Այնուամենայնիվ իրավական կարգավորումը դեռևս միայն բաժնետիրական ընկերությունների համար է։ Այլ կարգավորումներ, այդ թվում նաև քաղաքացիական օրենսգրքում, որը հնարավոր է, որ պիտի կարգավորեր այդ հարցերը, այս պահի դրությամբ մենք չունենք։ Ինչ տեղի ունեցավ բաժնետիրական ընկերությունների մասին օրենքի փոփոխությանը զուգահեռ, ինչպես որ առաջին պանելի քննարկման ընթացքում էլ խոսեցինք, արդյոք դա
պարգևատրում լինի աշխատողների համար, դա հարգման տեսանկյունից ավում դիտարկվի թե չէ, այս պահին բաժնետիրականի փոփոխությանը զուգահեռ աշխատանքային օրենսգրքում շատ փոքրիկ լրացում կատարվեց, որը մեր դիտարկմամբ շատ պարզ լուծում էր, ուղղակի ինչ որ բան կարգավորման իմաստով նախատեսված լինելու համար աշխատանքային օրենսգրքում ավելացրեցին, որ պարգևատրման աշխատողին խրախուսման տեսակների ձևերից մեկը կարող է լինել բաժնետիրացման ծրագրին համապատասխան աշխատողին բաժնետոմս տրամադրելը։ Այսինքն այս պահի դրությամբ այն տարբերակը, որ իրան տարանջատ ենք որպես բոնուս պարգևատրում եւ տանենք ավելի բարձր կորպորատիվ մակարդակ թե ոչ, այդ հարցը միգուցե հետագայում օրենսդիր մարմինը դեռ դրան կանրադառնա փոփոխություններ կարվեն թե չէ, համենայն դեպս գործող օրենքով որպես խրախուսման միջոցի մեկ տեսակ բաժնետիրացման աշխատակիցների բաժնետիրացման ծրագրով բաժնետոմսի կամ օպցիայի տրամադրումը արդեն նախատեսվեց։ Իրավական կիրառման տեսանկյունից, որպես բազային կարգավորում, ինչ հնարավորություն է օրենքը տալիս էլի հիմա եւ այսուհետ ես կխոսեմ միայն արդեն բաժնետիրական ընկերությունների մասին օրենքի կարգավորումների մասին, որովհետև ինչպես որ արդեն ասացի, այլ կարգավորումներ չկան, ուրեմն դա կարող է լինել բաժնետիրացումը օրենքի 41 հոդվածին համապատասխան, կարող է լինել նախատեսված ընկերության կանոնադրությամբ կամ աշխատակիցների բաժնետիրացման ծրագրով, որը պիտի հաստատի ընդհանուր ժողովը 3/4 ձայների մեծամասնությամբ կամ այդ իրավասությունը կարող է ընդհանուր ժողովից դուրս գալ եւ վերապավել խորհրդին, եթե ընկերությունը ունի խորհուրդ։ Խորհուրդը կարող է հաստատել այդ բաժնետիրացման ծրագիրը։ Երկու դեպքում էլ նորից ձայները քվեարկելու համար օրենքով սահմանվածը դա 3/4-ն է, երբ որ իջնի խորհուրդ ինքը կարող է նաեւ 2/3-ով լինել եւ օրենք հնարավորություն է տալիս այդ ձայների քանակի փոփոխություն նախատեսել տվյալ ընկերության կանոնադրությամբ։ Ուրեմն ինչա բաժնետիրացումը աշխատակիցների, ինչ ձևերով դա կարող է լինել, դա կարող է լինել բաժնետոմսերի տրամադրման ձևով կամ ածանցյալ ֆինանսական գործիքների տրամադրման տեղաբաշխման միջոցով եւ այստեղ օրենքում հատուկ նշվել է, որ աշխատակից է համարվում նաեւ ընկերության ղեկավար պաշտոնատար անձը, իմ կարծիքով մի քիչ տարօրինակ ձևակերպում է, որովհետև գիտենք, որ օրենքը նախատեսում է, որ եթե խոսքը վերաբերում է միանձնյա կառավարող, այսպես ասած, ղեկավարին, գործադիր մարմնի ղեկավարին տնօրենն է եւ ինքը օրենքը նախատեսում է, որ ինքն էլ համարվում է ընկերության աշխատող։ Հետևաբար այստեղ ընկերության ղեկավար պաշտոնատար անձ հասկացությունը տարբեր տարընկալումների տեղիք է տալիս եւ կարելի է ավելի հստակեցնել։ Խոսքը վերաբերում է բացառապես գործադիր մարմնի ղեկավարին, միանձնյա տնօրենին, թե այստեղ կարող է հարց գնալ այլ կառավարող մարմնի, ենթադրենք խորհրդի անդամների եւ այլ պաշտոնատար ղեկավար անձանց մասին։ Մենք ավելի շատ հակված ենք այս պահին հասկանալու, որ խոսքը վերաբերում է գործադիր մարմնի ղեկավարին, տնօրենին։ Ուրեմն ինչ նաև օրենքը նախատեսեց 41 հոդվածի այդ լրացումը, որ բաժնետիրացման ծրագիրը ESOP կոչվածը ինքը ընկերության ներքին իրավական ակտ է եւ հենց այդ ներքին իրավական ակտի հաստատման մասին է օրենքը խոսում ընդհանուր ժողովի կամ խորհրդի կողմից եւ օրենքում նախատեսվեցին այն նվազագույն պայմանները, որոնք այդ ծրագրի մեջ ներքին իրավական ակտի մեջ պետք է ներառվեն, ինչպես որ տեսնում ենք, դա ձեռքբերման, օգտագործման, օտարման եւ հետգնման պայմանները եւ կարգն են, այսինքն առնվազն այս 4 նշված պայմանները պիտի մեր բաժնետիրացման ծրագրում նախատեսված լինեն։ Եվ օրենքի փոփոխության նաև առանձնահատկությունը նա էր, որ հնարավորություն տրվեց ամեն դեպքում կանոնադրությամբ կամ բաժնետիրացման ծրագրով ավելի այլ պայմաններ նախատեսել, որոնք այս պահին օրենքը չի նախատեսում, չի կարգավորում, ամեն դեպքում մենք համարում ենք, որ որոշակի պայմաններ կան, որ այնուամենայնիվ տեղին կլինի օրենքով նախատեսված լինեն, որովհետև երբ որ փորձում ենք դա կիրառել, արդեն խնդիրների առաջ ենք կանգնում, այս հարցում ինչպես առաջնորդվել են հարցում
հարցում ինչպես առաջնորդվել։ Ուրեմն կան նաև օրենքում 41 հոդվածում նախատեսված սահմանափակումներ եւ անվանական արժեքի եւ ժամկետի հետ պայմանավորված։ Առաջինը, որ գումարային անվանական արժեքը չպետք է գերազանցի, այսինքն աշխատակիցներին տրամադրվող բաժնետոմսերի չպետք է գերազանցի ընկերության կանոնադրական կապիտալի 25%-ը, ինչպես որ տեսանք մեր արտասահմանյան գործընկերների ներկայացումներից, որոշակի դեպքերում այդ սահմանափակումը որոշ երկրներում կա, որոշ երկրներում ընդհանրապես ազատ է, մեր դեպքում, Հայաստանի դեպքում տեսնում ենք, որ 20 կանոնադրական կապիտալի 25%-ի սահմանափակում կա, եւ այդ բաժնետոմսերով տրամադրվող ձայների քանակը ընկերության քվեարկող բաժնետոմսերով տրամադրվող ձայների 25%-ը չպիտի գերազանցի։ Այստեղ եւս ունենք սահմանափակում այս պահին գործող օրենքով։ Եվ ժամկետների հետ կապված սահմանափակում կրկին 41 հոդվածում ունենք, ինչը օրենքը նախատեսում, որ տնօրինման հնարավորությունը կարող է սահմանափակվել կանոնադրությամբ կամ ESOP-ով, ծրագրով, սահմանված ժամկետով, բայց ոչ ավելի քան 3 տարով սկսված այդ բաժնետոմսի կամ օպցիայի տրամադրումից աշխատողին։ Այստեղ էլ տեսնում ենք, որ էլի հնարավորություն է տվել կանոնադրությամբ եւ ծրագրով սահմանափակելու, բայց ամեն դեպքում 3 տարին դա չպիտի գերազանցի։ Օրենքը նախատեսում է, որ իհարկե բաժնետիրացման ծրագրին աշխատողը պիտի միանա իր համաձայնությամբ, բաժնետոմսերը կամ ածանցյալ ֆինանսական գործիքները կարող են տրամադրվել առանց վճարի կամ որոշակի վճարի դիմաց, եթե դրանք վճարով են աշխատողներին տրամադրվում, որոշակի վճարով ամեն ընկերություն ինքը կարող է որոշել իր համար նախատեսված պայմանները, եթե դրանք որոշակի գումարի դիմաց են տրամադրվում, ապա ընկերության համապատասխան տեսակի կամ դասի բաժնետոմսերի անվանական արժեքից ցածր կարող են դրանք լինել, այսինքն ինչն է առանձնահատկությունը, եթե այլ դեպքերում օրենքը թույլ չի տալիս որպեսզի անվանական արժեքից ցածր լինեն, այս դեպքում երբ որ խոսքը վերաբերում է փակ թողարկմանը եւ միայն աշխատակիցների համար է դա նախատեսված, կարող են անվանական արժեքից ցածր գնով դրանք տրամադրվել։ Ուրեմն փակ տեղաբաշխում աշխատակիցների այդ ծրագրի շրջանակներում, երբ որ ընկերությունը տրամադրում է, այլ բաժնետերերը չունեն նախապատվության իրավունք։ Այստեղ էլի տրամաբանությունը կայանում է նրանում, որ դա կոնկրետ նպատակով թողարկված բաժնետոմսեր են, դրանք աշխատողներին են վերաբերվում, կարող է լինել աշխատողների այս պահին, քանի որ սահմանափակում օրենքով չկա, դա կարող է վերաբերել աշխատողների որոշակի խմբի, սենյոր ստաֆ եւ այլն, բայց ամեն դեպքում նախապատվության իրավունք մյուս բաժնետերերին, ովքեր որ մինչև այդ թողարկումը իրենք արդեն իսկ ընկերության բաժնետերեր էին, նախապատվության իրավունք իրենց չի տրամադրվում։ Ինչը նախատեսում օրենքը այն դեպքերի համար, եթե աշխատանքային հարաբերությունները դադարեցվեն այդ աշխատողի հետ, ում որ արդեն ESOP ծրագիրը առաջարկվել է եւ ինքը համաձայնել է դրան նախատեսի, նախ այստեղ կա մեկ բացառություն, այդ սահմանափակում այս կարգավորումը չի վերաբերում այն դեպքերին, երբ որ աշխատողի հետ աշխատանքային հարաբերությունները դադարեցվում են կենսաթոշակի անցնելու կապակցությամբ պայմանագիրը լուծելու դեպքում, գիտենք աշխատանքային օրենսգիրքն ունի այդպիսի հնարավորություն, եթե դա նախատեսված է աշխատողի հետ պայմանագրով, որ կենսաթոշակային տարիքի հասնելու դեպքում կարելի է պայմանագիրը լուծել, ուրեմն գործատուն հնարավոր ունի լուծելու, սակայն այս դաշտում ինքը, այսպես ասած, առավելություն կարող ենք համարել աշխատողի համար, որ եթե այդ հիմքով պայմանագիրը լուծվի, ինքը այդ բաժնետիրացման ծրագրից կարող է դուրս չմնալ։ Մյուս դեպքերի համար, եթե ինչ-ինչ այլ պատճառներով աշխատանքային պայմանագիրը լուծվում է, ընկերությունն իրավունք ունի հետ գնելու աշխատակցի բաժնետոմսերը։ Սակայն այստեղ էլ պիտի հաշվի առնենք, որ այն ժամկետի հետ կապված սահմանափակումները, ինչպես որ նշեցի տնօրինման սահմանափակումը, որը առավելագույնը կարող է լինել 3 տարի ժամկետով, դա պիտի անպայմանորեն նախատեսված լինի ընկերության կանոնադրությամբ կամ ESOP-ի ծրագրով, որպեսզի կարողանանք այս օրենքի դրույթը կիրառել։ Եվ հետ գնումը իրականացվում է բաժնետոմսերի, այսինքն երբ որ աշխատողի հետ պայմանագիրը լուծվեց, ընկերությունն իրավունք ունի հետ գնելու այդ բաժնետոմսերը, այդ դեպքում հետ գնումը պետք է տեղի ունենա բաժնետոմսի շուկայական արժեքով, սակայն անվանական արժեքից ոչ պակաս գնով։
Ինչպիսի նախապատվության իրավունքի հետ գործ ունենք օրենքի 41 հոդվածին համապատասխան, օրենքով նախատեսված հարկադիր օտարման դեպքերում գիտենք, քանի որ այս դեպքում էլ բաժնետոմսա կամ օպցիա, սակայն ինքը համարվում է գույք եւ կարող է լինել այնպիսի իրավիճակ, երբ որ հարկադիր վաճառքի հարցը առաջանում անձի ինչ-որ պարտավորությունների կատարման հետ կապված եւ օրենքը նախատեսում է, որ եթե հարկադիր օտարման դեպքի հետ գործ ունենք, ընկերությունն իրավունք ունի բաժնետոմսերի ձեռքբերման նախապատվության, այսինքն առաջին հերթին ընկերությունը պիտի ձեռք բերի այդ բաժնետոմսը եւ բաժնետոմսերը պետք է ձեռք բերվեն դրանց էլի շուկայական արժեքով, բայց ոչ պակաս իրենց անվանական արժեքից։ Այստեղ օրենքը առանձնահատկություններ ունի կապված բաց եւ փակ տեսակի ընկերությունների հետ, դրանց հիմա չանդրադառնանք։ Օրենքը նաև ունի կարգավորում, շատ փոքր, բայց կարգավորում ժառանգողի դեպքի համար, որպես գույք, սա էլ աշխատողին տրամադրված բաժնետոմսը օպցիան կարող է ներառվել ժառանգության զանգվածի մեջ եւ ժառանգվել, այդ դեպքում ինչ կարող է տեղի ունենալ։ Ժառանգողն իրավունք ունի պահանջելու ընկերությունից հետ գնումը դրանց շուկայական արժեքով էլի ոչ պակաս անվանական արժեքից, այսինքն ինքը չի ցանկանում շարունակել դրա հետ կապված իր իրավահարաբերությունները, ընկերությանը առաջարկում է, որպեսզի հետ գնի այդ բաժնետոմսը եւ ունի նաեւ պահանջելու դրանք փոխարկել ընկերության այլ բաժնետոմսերով, եթե այդպիսիք հայտարարված են ընկերության կողմից, այսինքն եթե նմանատիպ հավասար այլ բաժնետոմսերի թողարկելու մասին հայտարարություն կա, ապա ժառանգողը ինքը կարող է խնդրել ընկերությանը, որպեսզի փոխարկվեն այլ բաժնետոմսերով, էլի այստեղ էլ նորից պիտի հիշենք, որ կանոնադրությամբ կամ ESOP-ի ծրագրով պիտի նախատեսված լինեն այդ սահմանափակումները 3 տարվա ընթացքում տնօրինելու։ Այստեղ հետաքրքիր է նաև, որ հենց այս ժառանգողի դեպքի հետ կապված օրենքը նախատեսում է, որ մենք կարող ենք էլի կանոնադրությամբ կամ ծրագրով նախատեսել այլ պայմաններ, որոնք որ օրենքով նախատեսված չեն։ Անխտրականության հետ կապված, ուրեմն այստեղ ներկայացված է հիմնական կարգավորումը, աշխատակցի բաժնետոմսի սեփականատերերը օգտվում են նույն իրավունքներից, ինչպիսիք սահմանված են օրենքով եւ կանոնադրությամբ համապատասխանող տեսակի եւ դասի այլ բաժնետոմսերի սեփականատերերի համար։ Տեսնում ենք, որ օրենքը այս հարցում հավասար իրավունքների հնարավորություն է տվել աշխատակիցներին, ովքեր որ ստանում են այդ բաժնետոմսերը, որպեսզի մյուս նույն դասի եւ տեսակի բաժնետոմս ունեցող այլ բաժնետերերի հետ իրենք ունենան հավասար իրավունքներ։ Բաժնետոմսերի անվանական արժեքը եւս չպետք է տարբերվի, ելի ընկերության նման տեսակի եւ դասի բաժնետոմսերի անվանական արժեքից։ Այսքանը համեցեք, եթե հարցեր կա։ Համեցեք։ Եթե հարկադիր վաճառք չի տեղի ունենում, այո, այո։ Ընկերությունն արդյոք ունի նախապատվության իրավունք, եթե ոչ հարկադիր վաճառքի դեպքում այդ բաժնետոմսը վաճառվում է։ Օրենքը դա չի նախատեսում, սակայն մեզ հնարավորություն է տալիս, որպեսզի ընկերության կանոնադրությամբ կամ ESOP-ի ծրագրով մենք այդ պայմանը կարողանանք նախատեսել։ Եթե այդպիսի պայման մենք նախատեսել ենք նախապես, ուրեմն դրա հնարավորությունը կարող է կիրառվել, այդ հնարավորությունը։ Այո։ Այլ հարցեր։ Չկան։ Այդ դեպքում, պարոն Ավետիքյան, ես խոսքը փոխանցեմ ձեզ։ Շնորհակալ։ Ողջույն բոլորին, բարև ձեզ, իմ անունը Վարուժան Ավետիքյանը, ես TK & Partners իրավաբանական գրասենյակի կառավարող գործընկերն եմ, գիտեմ ձեր համբերությունը սպառված է, արդեն 1:20 րոպե, դրա համար կփորձեմ կարճ լինել։ Նաիրեն շատ լավ ներկայացրեց մեզ մեր օրենսդրական շրջանակը, դրա համար ես դրա վրա չեմ կենտրոնանա, մի քանի ուղղությունների վրա կխոսեմ, առաջինը փորձեմ կիսվել իմ փորձով կամ մտորումներովս այն շրջանակի վրա, որը
ESOP-ների վրա է տարածվում, երկրորդը հարկային որոշակի խնդիրներ կփորձես բարձրացնել, չգիտեմ թե այստեղ կան պետական պաշտոնյաներ այս պահին թե ոչ, որոնք կարող են այս մեսեջը տան, դուք հրաշալի, եւ երրորդը փորձեմ կիսվել մեր փորձով, մեր ընկերության փորձով, որը ձևավորվել է տարբեր ընկերությունների հետ աշխատելու արդյունքում, եկել ենք որոշակի համոզմունքների կամ մոտեցումների։ Առաջինը շրջանակի հետ կապված ուզենամ տարանջատել, երբ որ ասում ենք ESOP, հաճախ ասում ենք, այստեղ շատ օգտագործվեց option բառը, բայց կուզենամ ձեր ուշադրություն հրավիրել նրան, որ կա employee stock options եւ employee stock ownership։ Մի փոքր տարբեր են եւ ավելի շատ Միացյալ Նահանգներում եթե option-ներն են կիրառվում, քանի որ Միացյալ Նահանգներում կապիտալի շուկաները համեմատաբար ավելի զարգացած են, քան այլուր, Եվրոպայում ավելի շատ ownership-ն է կիրառվում, երբ որ ոչ թե օպցիաներ են տալիս, այլ տալիս են հենց բաժնետոմսերը որպես սեփականություն։ Հայաստանը, ինչի եմ սա նշում, ինչով է սա կարևոր, սա ոչ թե տեսական հարց է, այլ Հայաստանի պարագայում, քանի որ մենք ցավոք սրտի դեռևս չունենք Միացյալ Նահանգների պես զարգացած կապիտալի շուկաներ, երևի թե ավելի շատ կիրառելի է ownership տարբերակը, այսինքն երբ աշխատողները ոչ թե հնարավորություն են ունենում բաժնետեր դառնալու, այլ միանգամից կարող են ուրեմն բաժնետեր դառնալ ստանալով այդ բաժնետոմսերը։ Այս տարբերակումը կուզենայի, քանի որ այստեղ կան նաև բիզնեսի ոլորտի ներկայացուցիչներ, անպայման դնել։ Երկրորդը, որոնց մասին կուզենայի խոսել, բնականաբար մենք ունենք ընկերություններ, ովքեր դրսի համագործակցությամբ կամ դրսի ներդրումների միջոցով, այսինքն կապ ունեն դրսի հետ, այդպիսի ընկերություններ ունենք Հայաստանում, որոնք ESOP պլաններ են կամ ներդրել, կամ մտածում են ներդրել, եւ ունենք ընկերություններ, որոնք շատ լոկալ են, հա, down to earth, ինչպես ասում են, հենց այստեղ ստեղծված են, բաժնետերերը այստեղ են, իհարկե նրանցից ոմանք կապ ունեն դրսի հետ, որովհետեւ ինչ որ մի պահի դուրս են գնացել, բայց իրենք հենց լոկալ գետնին կպած ընկերություններ են եւ երբ որ մենք քննարկումները անում ենք եւ կառավարությունը կամ ազգային ժողովը երբ որ քաղաքականություն է մշակում, խնդրանքս այն կլինի, որ չկենտրոնանանք միայն այն ընկերությունների վրա, ովքեր դրսի հետ կապ ունեն, այլ նաև հիշենք, որ մենք ունենք նաև լոկալ ընկերություններ, որ այս պահին մտածում են կամ փաստացի արդեն իրականացնում են աշխատակիցների բաժնետերերի բաժնետիրացման ծրագրեր եւ նրանց պահանջմունքները եւ յուրահատկությունները կարող են մի փոքր այլ լինել, քան դրսի հետ կապ ունեցող ընկերությունները։ Լավ, այս տարբերակումը կուզենայի անպայման շեշտադրել։ Երրորդը կապված արդեն բաժնետիրացվող աշխատողները։ Մենք ունենք պահողներ, ես այդպես եմ տարանջատում իրենց, պահողներ եւ օտարողներ։ Պահողները այն աշխատակիցներն են, ովքեր ստանալով բաժնետոմսը պահում են այն, որովհետև իրենք ունեն որոշակի ներդրում տվյալ ընկերության զարգացման գործում կամ հույս ունեն, որ կունենան հետագայում շատ ավելի մեծ մասնակցություն, հա? Իսկ օտարողները նրանք են, որ ավելի շատ հակված են, այսպես ասած, cash out անելու, հույս ունեն, որ ինչ որ մի պահի կամ կգնվի տվյալ ընկերությունը եւ իրենք կարողանան cash out անել դուրս գալ, ինչը որ նորմալ է եւ կամ ավելի լավ պարագայում միգուցե, եթե ընկերությունը գնա ենթադրենք հանրայնացման, այսինքն շուկա դուրս գա, ապա այդ ժամանակ կարողանան իրանք այդ cash out անել։ Եվ այս առումով կարևոր է սա շեշտելը կարծում եմ, որովհետեւ այս երկու տարատեսակ ընկերություններ, կներեք, աշխատակիցների տարբերակումը կարող է լրիվ այլ իրավիճակ ստեղծել ESOP անող ընկերությունում եւ այն անձինք, ովքեր աշխատում են նման ընկերությունների հետ, այս յուրահատկությունները պետք է հաշվի առնեն։ Չորրորդը, մենք այստեղ մեր պանելիստները տարբեր ուրեմն իրենց զեկույցներում օգտագործեցին տաղանդ բառը օգտագործեն, ինչը հրաշալի բառ է, եւ այստեղ կուզեմ ես 4-րդ տարբերակումը դնել, դա տաղանդների կառավարում համեմատած ձեռնարկատիրության կամ entrepreneurship-ի զարգացում։ Որոշ ընկերություններում բնականաբար սա տաղանդների կառավարման ավելի լայն իմաստով իհարկե, որի մեջ մտնում է, այսպես ասած,
տաղանդների պահպանման, ներգրավման, ոգեշնչման միգուցե, հա, այդ ամբողջ մոտիվացիոն համակարգը ամեն ընկերությունում տարբեր կարող է լինել բնականաբար, բայց նաև իմ պրակտիկայում հանդիպել եմ այնպիսի ընկերությունների, որոնք ցանկանում են ESOP անել, որոնց մոտ ոչ թե ավելի շատ տաղանդների կառավարման նպատակն է, այլ ձեռնարկատիրության զարգացման, այսինքն որոնք կոչ են անում իրենց ընկերություններին միանալ բիզնես թիմին եւ իրար հետ փող աշխատել։ Եվ սա պետք է չմոռանանք, որ սա կարող է լինել բավական, այսպես ասած, իրավաբանական հիմնավորում ունեցող եւ բիզնես հիմնավորում ունեցող ծրագիր ընկերությունների համար եւ դա ուրեմն հաշվի առնենք։ Ես նաեւ մեկ այլ նպատակ եմ ավելացնում այս երկու տարանջատումների մեջ, եթե թույլ կտաք, դա ընկերությունների կառավարման ժողովրդավարացման։ Եվ թե ինչի համար է պետք, որպեսզի պետությունը լինի դա կառավարությունը, լինի դա ազգային ժողովը խրախուսի ESOP-ները, որովհետև ամենայն հարգանքով միգուցե մեր մասնակիցների նկատմամբ, բայց այսօր ես այնպիսի զգացողություն ունեցա, որ մեսիջը այն էր կամ գոնե այդ մեսիջը ստացա, որ դուք գնացեք արեք, մենք էլ կքննարկենք, պատրաստ ենք, բաց ենք քննարկել, բայց այստեղ շատ ավելի կարևոր եւ կոչս է պետական մարմիններին միշտ եղել եւ կլինի, որ պետությունը շատ ավելի ակտիվ մասնակցություն պետք է ունենա, որովհետեւ ESOP-ները նաեւ կառավարման ժողովրդավարացման գործիք է։ Այսինքն այն սովետական լեգասին, որ մենք ստացել ենք եւ երկար տարիներ շարունակվել եւ այս պահին նույնիսկ խոշորագույն ընկերություններում շարունակվել եւ մենք տեսել ենք խոշորագույն զարգացած ընկերություններ հայկական, որոնք ձախողվել են, սնանկացել են, հիմնադիրները, բաժնետերերը փախած են, հետախուզման մեջ են եւ այլն, այդ ամբողջը մենք տեսել ենք եւ տեսնում ենք, դրա պատճառներից մեկը այն է եղել, որ մեկ անձի կառավարում է եղել, ինչպես պարոն Հովհաննիսյանը այստեղ նաև այսօր իրավացիորեն շեշտեց, մեկ անձի կառավարում է եղել եւ մնացածը եղել է ընտանեկան, այսպես ասած, կապերի միջոցով կառավարում։ ESOP-ը նաև հնարավորություն է տալիս կարևոր աշխատողների ներգրավումը կառավարմանը եւ այդպիսով ընկերությունների ավելի հուսալի դարձնելուն, ինչը երկարաժամկետում պետության համար գրավիչ է, որովհետեւ դա նշանակում է լրացուցիչ հարկային եկամուտներ պետության համար, ընկերությունների ուրեմն մասնակցություն, ավելի ակտիվ մասնակցություն տնտեսությանը։ Սա առաջին բլոկն է։ Երկրորդ բլոկը, որի մասին կուզենամ խոսել, դա հարկային բլոկն է։ Այստեղ Նաիրան այսօր շատ հանգամանալի, շատ գեղեցիկ ներկայացեց ուրեմն բաժնետիրական ընկերությունների մասին համակարգ, ես դրան չեմ անդրադառնա, բայց հետևյալը ասեմ իմ փորձից։ Երբ հաճախորդը ինձ գալիս է ասում է եւ ուզում եմ մենք ESOP անենք, ասում եմ մոռացիր բաժնետիրական ընկերությունների մասին օրենք։ Դա ծուղակ է, չանես։ Ու ESOP անում ենք օրենքից դուրս, ոչ թե անօրինական։ Տարբեր բաներ են։ Այ որովհետեւ բաժնետիրական ընկերությունների մասին օրենք այնքան թակարդներ ունի, որոնց մասին նաև Նաիրան խոսեց։ Մեկ, երկրորդը, սահմանափակ պատասխանությամբ ընկերությունները դրանք մեծ մաս են կազմում մեր տնտեսական համակարգի եւ այնտեղ որևէ կարգավորում չկա։ Այդ պարագայում ինչպես պետք է լինի նրանց ESOP։ Դրա համար ես որպես նաև իրավաբանական, փաստաբանական, խորհրդատվական ծառայություններ մատուցում, ասում եմ եկեք մի կողմ դնենք այս օրենքները, տեսնենք ինչ եք ուզում։ Ու անենք բնականաբար այն ինչ որ դուք ցանկանում եք, ինչին որ դուք ցանկանում եք հասնել Հայաստանի կամ արտերկրի օրենսդրությանը համահունչ։ Խոսեմ դրա մասին։ Ինչի է հարկային խնդիրը, ինչի համար եմ այդպես նաև ուրեմն խորհուրդ տալիս, որովհետև առաջին պանելի ժամանակ դա նշվեց, ես այդպիսի մեսեջ գոնե ստացա, որ գիտեք ինչ, դուք գնացեք արեք ինչ ուզում եք արեք։ Լավ է, պետությունը չի խառնվում, հետո կխառնվի։ Սա պրոբլեմատիկ է իմ համար, որովհետև բացը, օրենսդրական բացը, դա ինքը ստեղծում է համապատասխան սահմանափակում եւ խոսքը հարկային բացի մասին։ Եվ շատ ավելի կոնկրետ կուզենամ լինել, դա շահութարկի, կարգավորման բացակայությունը եւ եկամտային հարկի, եւ այստեղ երկու կտոր կա։ Առաջինը, արդյոք անձը երբ որ ստանում է ինքը բաժնետոմս, եկամտային հարկ պետք է վճարվի, այսօրվա օրենսդրությամբ այո,
Երկրորդ, արդյոք դա համարվում է շահութարկից, արդեն բիզնեսի տեսանկյունից շահութարկի բազայից նվազեցվող տար, այսօրվա պատասխանը ոչ։ Այսինքն որևէ պատճառ չունեք, սիրելի հայրենակիցներ, որ ESOP անեք հայկական օրենսդրության համաձայն, որովհետև պատժվելու եք հարկային տեսանկյունից։ Լավ։ Հիմա ես սա չեմ ասում հուսահատեցնելու համար, ընդհակառակը կա հույս, սա վատ նորություն է, որ կա լավ նորություն, այն է, որ այնուամենայնիվ դա կարելի է անել, բայց ինչ որ մի պահի եւ որքան հնարավոր այդքան շուտ, այստեղ կարծում եմ, որ կառավարությունը ունի անելիք եւ հարկային դաշտի հստակեցում անի։ Ինչ ճիշտ հասկացեք, ես այն մարդկանցից չեմ, որոնք հավատում են, որ հարկային արտոնությամբ կարելի է ինչ-որ մի բան քաջալերել, ընդհակառակ։ Ես այդ մարդկանցից չեմ։ Լավ, բայց հարկման ռեժիմի բացակայությամբ կարելի է լրջորեն խոչընդոտել։ Այս այդ մարդկանցից եմ, որ հավատում են դրան։ Եվ սա այդ դեպքն է, որ հարկային ռեժիմի հստակության բացակայությունը բերում է դրա խոչընդոտման։ Լավ։ Եվ աչքակապություն կլինի ասելը, որ այսօր Հայաստանում ESOP չկա, որովհետև անում են։ Ամեն մեկը մի ձև գտնում է, մի հրաշալի խորհրդատու գտնում է Նայերայի նման, պարոն Շիլինգարյանի նման, կամ այստեղ այլ խորհրդատուներ կան, ինչ որ մի ձև գտնում է եւ փորձում է ESOP անել։ Եվ դրանից հաճախ, որքան ես եմ տեղյակ, ամեն դեպքում հանրային ֆինանսները չեն ավելանում։ Երրորդը գիտեմ ձեզ հոգնեցրեցի, երրորդ բլոկը, որ կուզենամ խոսել այսօր, մեր փորձի մասին է։ Առաջինը ESOP անելը դա, այսպես կոչեմ, դա ճանապարհորդություն է, դա նպատակ չէ, դա journey է, հա, որի միջով կազմակերպությունը պետք է անցնի։ Եվ դա անելու համար պետք է պատրաստ լինեք բացահայտելու շատ հետաքրքրական նաև անձնական հարաբերություններ։ Նայարան շատ կարճ խոսեց ժառանգության մասին, հա, ժառանգական հարաբերությունները կա հարցեր են, որ պետք է մտածեք, բա որ աշխատողը մահանա, եւ նա մահանալու է, ինչ որ մի օր։ Դա անխուսափելի է, չէ՞։ Չէ, լուրջ եմ ասում, ես մարդկանց ասում եմ, դուք մահանալու եք, եկեք կարգավորենք, թե ինչա տեղի ունենալու ձեր մահվանից հետո։ Զարմանում են, հետո հանգստանում, հա, էլի, ոնց որ մեռնելու են։ Դա journey-ի մի մասն է։ Կարող է նաև որպես թոշակի չհասած տարիքում, այսինքն չհասնի թոշակի եւ մահանա։ Կամ առաջանում են հարցեր ամուսնաընտանեկան հարաբերությունների մեջ։ Օրինակ հարց է. բաժնետոմս ստացող աշխատողի ամուսինը արդյոք բաժնետեր է, թե ոչ։ Հարց է։ Ընկերություններ կան, ասում են, այո, մենք համաձայն ենք, որ նրանք 50%-ով բաժնետեր լինեն, նույն բաժնետոմսի, ընկերությունները ասում են ոչ։ Բայց սա հարց է, որ պետք է այդ journey-ն անցնեք եւ քննարկեք management-ով։ Եվ որևէ խորհրդական ձեզ չի կարող այդ հարցի պատասխանը տալ, բայց կարող է այդ hand-holding, ինչպես են ասում, ձեռք բռնումը անել, որպեսզի դուք այդ հարցերի միջոցով մի փոքր ավելի հեշտությամբ անցնեք։ Բայց պիտի անցնեք։ ESOP-ը Հայաստանում հնարավոր է, բայց ինչպես նշեցի, ոչ հայկական օրենսդրությամբ, պետք է մոռանալ բաժնետիրական ընկերությունների մասին օրենքը եւ նաեւ ինչ հնարավորություններ է տալիս աշխարհը եւ նաեւ Հայաստանը ESOP անելու։ Եվ տարբեր երկրներում տարբեր հետաքրքրական լուծումներ կան, որոնք կարելի է կիրառել նաեւ հայկական ընկերությունների համար։ Մեր պրակտիկայում ենք կիրառել ենք Հոլանդիայի, օրինակ տարբերակը, որը հրաշալի մի գործիք ունի, կոչվում է ուրեմն ստակ, որը հետևյալն է ասում. Ստեղծում է հիմնադրամ, սա նաև հայկական օրենսդրության տեսանկյունից կարելի է հետաքրքրական փորձնել, որտեղ աշխատողները փոխանցում են իրենց տնտեսական շահերը, բայց ոչ իրավական։ Բաժնետերը դառնում է այդ հիմնադրամը, իսկ ուրեմն այդ բաժնետիրական ներդրումից ստացվող տնտեսական օգուտները արդեն պատկանում են աշխատողներին։ Սա հատկապես շատ կարևոր է, օրինակ օգտակար գործիք է այն կազմակերպությունների համար, ովքեր որ ունեն աշխատողների մեծ շրջանակ եւ չեն ուզենա, որ ամեն մի աշխատող, հա,
երբ խելքի ինչ որ մի բան առաջարկի, այլ կուզենան կենտրոնացնել այդ ուժերը։ Սա կիրառել։ Այսինքն հնարավոր է տարբեր երկրների դրական փորձը կիրառել հայկական ձեռնարկությունների վրա, բայց նաև Հայաստանի պայմաններում է դա հնարավոր անելը։ Շատ կարևոր մի հանգամանքի մասին կուզենամ խոսել, դա դրսից տաղանդների ներմուծումն է։ Մենք խոսում ենք հիմնականում մեր տաղանդների մասին, բայց այստեղ այսօր Լիլիթը բարձրացրեց կրթության հարցը, շատ կարևոր։ Շատ ընկերություններ կամ որոշ ընկերություններ արդեն ունեն այն համարձակությունը, որ դրսից տաղանդներ բերեն եւ Հայաստանում աշխատացնեն։ Եվ հաճախ այդ տաղանդները պահանջում են նաեւ այդ ստոկերը։ Եվ այդ տեսանկյունից շատ կարևոր է լրացուցիչ փորձ, լրացուցիչ գիտելիքներ Հայաստան բերելու առումով։ Մի փորձ կար, որ մենք դա արեցինք, երբ որ մի ընկերություն, հայկական ընկերություն, որը դրսում է նաև ներկայացված, որոշակի ESOP ուրեմն ներդրեց իր աշխատողների կամ high level աշխատողների, mid եւ high level աշխատողների համար եւ արեցինք ծրագիր իրենց համար ֆինանսական եւ կորպորատիվ կրթման, այսինքն նստեցինք իրանց հետ մի քանի ժամ, մի քանի օր սովորացրեցինք ոնց հասկանան ֆինանսական, այսպես ասած, ratio-ները, ինչպես կարդան, ենթադրենք ֆինանսական հաշվետվությունները, դրանից ինչ ինֆորմացիա կարող է, շատ կարևոր քայլ էր, այստեղ խոսք եղավ կոմունիկացիաների մասին, կարծեմ դուք նշեցիք կոմունիկացիաների մասին, սա կոմունիկացիայի մի միջոց է, երբ որ դու նաև կրթում ես այդ բաժնետոմսը ստացած աշխատողին, որպես ինքը պատրաստ լինի կառավարման, որովհետև այն բաժնետերը, որը չի պատրաստվել որպես բաժնետեր հանդես գալ, իր ուշքը միտքը լինելու է շուտ, երբ որ ժամանակը գա, ինքը ծրի դա դուրս գա, ծախի cash out լինի դուրս գա։ Դա շատ կարևոր փորձ է, որպեսզի կրթել եւ ուրեմն սովորացնել, թե ինչպես լինել բաժնետեր։ Sense man. Եվ վերջինը, խոսք եմ տալիս ա վերջինն է, դա կոմունիկացիան, էլի կոմունիկացիայի վերաբերյալ, սա ուղղակի ուզում եմ ավելի, այսպես ասած, դետալացնել, թե ինչ է նշանակում կոմունիկացիա, եթե ESOP եք անում, պիտի ժամանակ տաք, հատկացնեք եւ դա կարող է լինել օրեր, նույնիսկ շաբաթներ եւ նստեք ձեր աշխատողներին այդ բարդ իրավաբանների կողմից գրված այդ բարդ պայմանագրերը բացատրեք, որովհետեւ ինչ որ մեկը օգտագործեց, ասած հակառակ էֆեկտ կարող է տալ դա, հա, մարդիկ ասեն, «Էս որտեղ են մեզ ուզում գցել, էս ինչ բարդ բանը կարդում ենք, չեն ճոգում, էս միտեղ ուզում են մեզ գցել ու շուտ դրանից ձերբազատվել»։ Այնպես որ ձեր նպատակը իրենց պահելն է, հա, իրենց սովորացնել եւ այո, այն մարդիկ, ովքեր մշակել են այդ պայմանագիրը, պետք է ժամանակը հատկացնեն եւ նույնիսկ օրեր, շաբաթներ նստեն, բացատրեն, թե ինչ է նշանակում պայմանագրի կետը, իր հետ ինչ որ մի վատ բան տեղի ունեցավ, մահացավ, ամուսնալուծվեց, հա, երկրից ստիպած եղավ դուրս գալ աշխատանքից, որովհետև իր հարազատների ծանր հիվանդության խնամակալը պետք է լինի, ինչ է լինելու իր հետ, ինչ իրավունքներ ունի, ինչ պարտականություններ ունի իր վրա։ Շատ շնորհակալություն կազմակերպիչներին այս կարևոր միջոցառման համար։ Շնորհակալություն գործընկերներ, կարծում եմ պարոն Ավետիքյանը նոր լիցքեր տվեց ու բարդ բաների մասին շատ պարզ ու հումորով խոսեց, հիմա նոր լիցքեր ունենք վերջի մեր պանելային քննարկման համար, որը որ չեմ վախենա ասել, կարծում եմ ամենահետաքրքիրն է լինելու։ Խնդրենք մեր մոդերատորին պարոն Կարապետյանի եւ մեր պանելիստներին, ունենք Pixart ընկերությունը, Ակբա բանկը, Adobe ընկերությունը, Amat Solutions-ը, Finarm-ը եւ շատ հետաքրքիր քննարկում է սպասվում։ Համեցեք պարոնայք։ Բարև ձեզ, մեր նոստացած շարքերում իմ շատ լավ բարեկամ ընկեր Վարուժան Ավետիքյանը մի քիչ աշխուժություն մտցրեց, իր միտքը շարունակելով ընդհանրապես ուզում եմ 1-2 րոպե
իմ մոտեցումները բարձրաձայնեմ, հետո նոր ձայնը տամ իմ գործընկերներին այս սեսիայի։ Ընդհանրապես շատ կարևոր է, որպեսզի կառավարությունը հասկանա թե ու գնահատի թե ինչով կարող է օգտակար լինել եւ ինչու պետք է օգտակար լինել, որպեսզի խրախուսի աշխատակիցների բաժնետիրացմանը։ Մի քանի տարի առաջ մի քանի հետազոտություններ էի կարդում այս թեմայով ու մի քանի թվեր ուղղակի ասեմ, մակրո մակարդակում եւ միկրո մակարդակում։ Կա գնահատական, որ օրինակ Միացյալ Նահանգներում աշխատակիցների բաժնետիրացումը հնայի վրա տարեկան ազդում է մոտ 1.7%-ով, այսինքն այդքանով ինքը ազդեցություն ունենում մակրո մակարդակում, դա շատ կարևոր ցուցանիշ։ Բրիտանիայում օրինակ հնայում այն կազմակերպությունները, որոնք կիրառում են բաժնետիրացումներ, գեներացնում են Բրիտանիայի, Մեծ Բրիտանիայի հնայի 3%-ը եւ կա գնահատական, որ 20 թվականին դա կհասնի 10%-ի։ Աշխատանքի արտադրողականությունը, մի քիչ կանք միկրոմակարդակ, աշխատանքի արտադրողականությունը, արդյունավետությունը, շահութաբերությունը ընկերությունների, աշխատատեղերի ստեղծման տեմպերը, այն ընկերությունները, որտեղ կիրառվում է բաժնետիրացման սխեմաներ, մի քանի անգամ գերազանցում են։ Մասնավորապես 25%-ով ավելի շատ աշխատատեղեր են ստեղծվում են ընկերություններին, որտեղ բաժնետիրացում է տեղի ունենում։ Շահութաբերության ցուցանիշը 5 անգամ ավելի շատ է այն ընկերություններում, որտեղ բաժնետիրացում է կիրառվում։ Մի խոսքով ուզում եմ այդ ուղերձը, որ այսօր առավոտյան կարծես թե մենք լսեցինք, որ կառավարությունը կարծես սպասողական վիճակում է ու մտածում է թող տեսնի դաշտը ինչպես կզարգանա, նոր մտցնի կարգավորումներ, կարծում եմ այդ պետք է փոխենք, այդ մեր խնդիրն է նաև, որ կօգնենք կառավարությանը, որպեսզի կառավարության անդամներին ներկայացնեն, որպեսզի մի փոքր վերանայեն իրենց մոտեցումը։ Խնդիրը այսպես է, կառավարությունը օգնելու է ֆիսկալ առումով ու ես այն մարդկանց եմ, որ դա կարող խրախուսի այս համակարգի ձևավորումը, որտեղ վերջի վերջո ինքը նաև գաղափարախոսական հենք ունի։ Որքան անձինք հասարակության ներկայացուցիչները ավելի շատ ձեռնարկատիրությանը մասնակցեն, իսկ աշխատակիցների բաժնետիրացումը նաև ձեռնարկատիրության մասնակցության հնարավորություն է տալիս։ Այդքան մենք ունենանք ավելի իմ կարծիքով ավելի լավ կառավարման, ճիշտ կառավարման համակարգ ու այսօրվա այս մասի, պանելի այս մասի մեր քննարկման առարկաներից մեկը նաև վերաբերում է դրան, թե ինչպես կարող է աշխատակիցների բաժնետիրացման ծրագրերը օգնել ձեռնարկությունների կառավարմանը։ Ուզում եմ խոսքը այդ առումով փոխանցել պարոն Կարեն Զաքարյանին, ով ֆինանսական շուկայի մասնակիցների ասոցիացիայի ղեկավարն է։ Ասոցիացիան ստեղծվել է մի քանի 3 տարի, եթե չեմ սխալվում, շողությունս ինչի դավաճանում առաջ, եւ նպատակներից մեկը նա էր, որպեսզի համախմբի ոչ միայն ֆինանսական շուկայի մասնակիցներին, այլև նաև այն անձանց կազմակերպություններին, որոնք հանրային կապիտալի ներգրավման կարիք ունեն։ Մենք տեղյակ ենք, որ ասոցիացիան շատ ակտիվ է օրենսդրական փոփոխություններ առաջ մղելու, ոլորտը բարելավելու աշխատանքներում եւ կխնդրեի պարոն Զաքարյանին կիսվել իր տեսակետներով, թե վերջի փոփոխությունները, որը կատարվեցին, մասնավորապես բաժնետիրական ընկերությունների մասին օրենքում, որը Նաիրան հրաշալի ներկայացրեց, ինչպիսի պրակտիկ գործնական ազդեցություն կարող են ունենալ կամ միգուցե խոչընդոտներ առաջացնել։ Այդ թվում նաև հարկային մասով, որը
Պարոն Ավետիքյանը բարձրաձայնեց։ Խնդրեմ պարոն Զաքարյան։ Շնորհակալություն։ Ես նախ ասեմ, որ Հայաստանը երկրներից է, որտեղ անորոշության խուսափելու մակարդակը շատ բարձր է, այսինքն մեր բիզնեսը, հասարակությունը ձգտում է ամեն ինչ ունենալ կատարյալ կարգավորված, ինչը որոշակի առումով նաև արգելակում է այդ ձեռնարկատիրական զարգացումը, որովհետև ձեռնարկատիրությունը ամենամեծ ավելացած արժեք ստեղծում են դեպքերում, երբ որ որոշները խուսափում են պատասխանության տակ մտնելուց ու ինչ որ մեկը բանանում համարձակվում, հա։ Ինչ վերաբերում է կոնկրետ այս օրենքի ձևակերպումներին, ես պետք է ընդունեմ, որ եւ դա փաստ է, որ օրենքում ոչ բոլոր կարգավորումներն են շատ հստակ գրված եւ այն փուլում, երբ որ այդ կարգավորումները մտնում էին, այսինքն քննարկում էին, հենց այդպես էլ նախատեսված էր։ Գիտենք, որ կար զուգահեռ երկու նախագիծ եւ պարզվեց, որ Արտադրության նախարարությունը արդեն ավելի պատրաստի նախագիծ ունի, որը նախատեսվում է, որ պետք է մտնել ազգային ժողով։ Մենք ուղղակի մտածեցինք, որ ավելի արդյունավետ կլինի այդ նախագծի վրա որոշակի դրույթներ ավելացնել եւ ունենալ օրենքի կարգավորում, որի շուրջ կսկսվի դիալոգ, քան այս հարցը թողնել, սարքել այսպես ասած փաթեթային տարբերակ, որը կքննարկվի տարիներ շարունակ ու որը այդպես էլ կարող է որևէ օր չընդունվի։ Հիմա հարկային օրենսգրքի հետ կապված դրույթները այս նախագծով այս նախագիծը չի անդրադարձել հարկային հարցերին, ենթադրվել է, որ եթե սա կիրառման ընթացքում հարկային խնդիրներ կծագեն, ապա այդ հարկային հարցերը լրացուցիչ կկարգավորվեն։ Բայց ես մի բան էլ ասեմ, որ ես աշխատել եմ այնպիսի ընկերությունում, որ այս ամբողջը կիրառել է եւ ես անձամբ եղել եմ այդ ամենի շահառուն եւ ESOP եմ ունեցել եւ RSU-ներ եմ ունեցել restricted unit եւ ESPP ծրագրերին եմ մասնակցել, այսինքն երբ որ դու կարողանում ես քո անձնական գումարներով ընկերության բաժնետոմսը շուկայականից ավելի էժան գնով ձեռք բերել եւ պետք է ասեմ, որ ասենք այդ նազդակներ ամերիկյան, որ աշխատում ամերիկյան օրենսդրությունով, ոչ մի հարկային արտոնություն չկար մեզ համար, այսինքն մենք ես ստացել եմ RSU-ները, այսինքն բաժնետոմսերը եւ դրանք հարկվել են ամենաբարձր եկամտային հարկի տոկոսադրույքով, մնացած բոլոր օրենսդրական կարգավորումները ամբողջությամբ կիրառվել է Հայաստանի վրա, որևէ արտոնություն չի եղել, բայց դա ինչ չի բանարել, խանգարել, որպեսզի ես ամբողջությամբ վայելեմ այդ ամբողջ բենեֆիտների փաթեթը։ Եվ ես այսպես ասած գրեթե ասենց բարբերաբար հիանում եմ, թե ինչպիսի ճիշտ մոդել է ընտրված այդ խթանների, որովհետև իմ ուշքում եկել այնպեսիներ, որ ընկերության բաժնետոմսերի արժեքը պետք է ավելանա, ընկերությունը պետք է դառնա ավելի շահութաբեր, որը նաև իմ բաժնետոմսերի այդ պորտֆելի արժեքի վրա էր ազդում։ Սա գիտություն, բայց մենք նաև պետք է հաշվի առնենք, որ այն ընկերությունները, որոնք աշխատում են ամերիկյան տնտեսությունում, իրանք արդեն վաղուց ընթացքի մեջ գտնվող մեքենաներ են, իսկ մենք գիտենք, որ ընթացքի մեջ գտնվող մեքենաների այսպես ակումուլյատորը լիցքավորվում է, եւ եթե այդ ընկերություն բաները մեքենաները նաև հիբրիդ շարժիչով են, նաև վառելիքի խնայողություն կարող են իրականացնել։ Հիմա մեր տնտեսությունում իսկ կանգնած տեղից մեքենան փոկելու համար շատ լուրջ լիցքեր է պետք այդ կուտակիչի եւ նաեւ ամենամեծ ծախսն արենում տեղից փոկելու համար բենզինի ծախսը։ Այսինքն մենք պետք է հասկանանք, որ նույնիսկ եթե զարգացած երկրներում հարկային արտոնություններ չլինելը նորմալ է, մեր երկրում որպեսզի այդ մշակույթը արմատավորվի, անհրաժեշտ է լինելը, որպեսզի մենք այդ դիալոգը ունենանք նաեւ ֆինանսների նախարարության հետ, որ ժողովուրդ ջան, եկեք համարենք դա կրթական ծախս, այսինքն մենք պետք է ռեսուրսներ ծախսենք մարդկանց կրթելու, որ սա լավ բան է, այդ ծախսը կլինի այդ եկամտային հարկի կամ չգիտեմ շահութարքի նվազեցումների գծով կամ եկամտահարկի ավելի ցածր դրույքաչափի գծով, ու այդ ծախսը պետությունը կհամարի կատարած, որը ուղղված է կրթական բանի, այսինքն կարելի է համարել որպես կրթական ծախս։ Մարդկանց նյութապես ցույց տալով, որ այս ամեն ինչը լավ բան է, իրանք դրանց կօգտվեն։ Երկարաժամկետ առումով մշակութային փոփոխությունը անխուսափելի է լինելու սրա հետ կապված, բայց մենք նաև պետք է բիզնեսի համար էլ ճիշտ ազդակներ տանք, որովհետև եթե դու ինչ-որ մի բան ուզում ես անել եւ դա մատուցում ես որպես լավ բան, չի կարելի դա գոյություն ունեցող լավ բանի փոխարինել, այսինքն չես կարող մարդու աշխատավարձը պակասեցնել, ասես դա բոնուս եմ տալիս։
Սկզբնական փուլում պետք է բոլորն անցալեն, որ սա պետք է լինի էքստրա, այսինքն քո տված աշխատավարձից, քո տված կանխիկ բոնուսից բացի, պետք է տալ նաև բաժնետոմսերի բոնուսներ։ Ժամանակի ընթացքում, օրինակ, չգիտեմ, հաջորդ տարի աշխատավարձի բարձրացում կարելի ավելի ցածր տոկոսով անել կամ չբարձրացնել, փոխանակ բարձրացնել բոնուսները բաժնետոմսերի գծով, եւ ժամանակի ընթացքում, ասենք մի քանի տարվա ընթացքում, այս բաժնետոմսերի կոմպոնենտը դարձնել նշանակալի։ Բայց ոչ մի դեպքում դա չի կարելի անել քեշը նվազեցնելու ուղիով, որովհետեւ դա կտապալի ձեր ամբողջ բանը։ Այսքանը ժամանակը խթանելու համար, եթե հարցեր կլինեն։ Շնորհակալություն, պարոն Զաքարյան։ Որքան ես եմ տեղյակ, Միացյալ Նահանգներում գործում է հարկային արտոնություն, իհարկե որոշակի շեմերով, միգուցե ոչ ռեզիդենտի խնդիր է եղել ձեր պարագան, բայց չխորանանք դրա մեջ։ Հիմա գանք հայկական մի ընկերության, խոշոր ընկերության, որտեղ փաստացի վերջերս կիրառվել է աշխատակիցների բաժնետիրացումը, խոսքը Ագբա բանկի մասին է, այսօր մեզ միացել է պարոն Ռաֆայել Սարգսյանը, իրավաբանական վարչության ղեկավարը բանկի։ Պարոն Սարգսյան, խնդրում եմ, բանկը գնաց IPO-ի, բաց բաժնետիրական դարձավ, բայց դրան որքան ես եմ տեղյակ նախորդել է բանկի աշխատակիցների բաժնետիրացումը։ Խնդրում եմ նկարագրեք, ինչու այդպես որոշեցիք սկզբից աշխատակիցներին, հետո նոր գնալ IPO-ի եւ այդ գործընթացում ինչ խնդիրների, խոչընդոտների հանդիպեցիք, այդ թվում նաեւ միգուցե հարկային կամ իրավական բնույթի եւ վերջինը, որին խնդրեի անդրադառնաք, բանկը ունի հաստատված երկարաժամկետ խրախուսումների պլաններ աշխատակիցների համար եւ արդյոք խորհուրդի այդտեղ դերակատարություն ունեցել է բանկի, թե ոչ։ Նկատի ունեմ կորպորատիվ կառավարման տեսանկյունից։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, ողջունում եմ բոլորիդ։ Նախ շնորհակալություն կազմակերպիչներին, հրաշալի միջոցառում է, բավական ինֆորմատիվ, ագին բան կարողացանք սովորել, թեև այդ ճանապարհով արդեն անցել ենք բաժնետիրացման, աշխատակիցների, բայց բավական նոր բաներ իմացա ես այստեղ։ Կապված այո, մեր բաժնետիրացման ծրագրի, բաժնետոմսերի առաջնային թողարկման շատ կարևոր տարի էր մեզ համար։ Երկու ծրագիրն էլ կարելի էր համարել համարձակ քայլ մեզ համար, չնայած բանկը որպես կառույց արդեն բավական երկար տարիներ հաջողված բիզնես է համարվում, կարելի է համարել կայացած է, բայց սա մեր համար որոշակի ռիսկեր էր պարունակում եւ ռիսկերը առաջնահերթ իհարկե կապված էին անորոշության հետ։ Կապված IPO-ի հետ բնականաբար երբ որ սկսեցինք եւ որոշեցինք հայաստանյան շուկայում IPO անել, շատ իհարկե իրարամերժ կարծիքներ կային, կստացվի մեզ մոտ թե չէ։ Բայց բարեբախտաբար ամեն ինչ լավ ստացվեց, 2 ամսում կարողացանք 7.5 միլիարդ դրամի բաժնետոմս տեղաբաշխել եւ շուրջ 5000 հոգի դարձան բանկի բաժնետերեր։ Ինչ վերաբերում է ESOP-ին, բաժնետիրացման ծրագրին, դա էլ իհարկե մեծ ռիսկ էր մեզ համար իրանից պարունակում, որովհետև այս ծրագիրը կարող է լավ աշխատել, շատ լավ գործիք է, բայց միևնույն ժամանակ շատ ռիսկային է եւ կարող է հակառակ էֆեկտ ունենալ։ Կարող է մոտիվացնել աշխատակիցներին, բայց կարող է դեմոտիվացնել աշխատակիցներին, հա։ Դրա համար շատ հարցերի պատասխաններ պետք է կարողանային գտնել եւ շատ հարցեր էլ միջևերջ չգիտեինք պատասխանը ոնց կլինի։ Օրինակի համար, ինչպես պետք է բաշխեն բաժնետոմսերը, ինչ համամասնությամբ։ Դրա համար եթե ինչ-որ մեկը օրինակի համար համարում է, որ իրան քիչ են տրամադրել կամ մյուսին շատ են տրամադրել, բնականաբար դա կարող է առաջացնել որոշակի դեմոտիվացիա աշխատակիցների մեջ, դա ամենապարզ օրինակն է, շատ ուրիշ հարցեր են իհարկե առաջանում, որը մենք մտածում ենք կարող էր հակառակ էֆեկտ ունենալ։ Հիմա ոնց որ ասեցի, բաժնետիրացման ծրագիրը արվեց եւ բանկի երևի 70% շուրջ աշխատակիցներ դարձան բաժնետերեր, 1116 հոգի։
Եվ դեռևս թերևս վաղ է ասել հաջողության մասին, որովհետև ցանկացած բաժնետիրացման ծրագիր հեռանկարային պլաններ ունի, նպատակներ ունի, եւ կարճաժամկետ գնահատական տալը սխալ կլինի իհարկե, եւ հենց բաժնետիրացման ծրագիրը հեռահար նպատակներ պետք է հետապնդի, կապված ռազմավարական նպատակներ հասնելու, ռիսկերի կառավարելու եւ այլնի հետ, հա, եւ հետագայում մենք կարողանանք այդ գնահատականները տալ։ Բայց առաջին կարող եմ ասել, որ երևի թե հիմնականում դրական կարծիքներ ենք լսել աշխատակիցներից, դժգոհություններ իհարկե եղել են, բայց ընդհանուր առմամբ կարելի ասել, որ դրական է եղել։ Զուտ փորձելով մեր փորձը, հա, կիսվել ձեր հետ, ինչ կարևոր կետեր կառանձնացնեի։ Առաջինը ես եկա այն համոզման, տարբեր տեսակի ծրագրեր են քննարկել, սկսած ամենապարզից վերջացած ամենաբարդ, ասենք ֆանտոմային բաժնետոմսեր եւ այլն, որը մեզ համար իհարկե նորություն էր, ժամանակ էր պետք հասկանալու համար, բայց մենք հասկացանք, որ եթե մենք մասնագիտանում ենք, սովորում ենք, մեզ խորհրդատվություն են տալիս, մենք բավական երկար մտածում ենք, հասկանանք դա ինչ է, աշխատակիցները շատ դժվար են հասկանալու այդ ամեն ինչը։ Դա համար զուտ Հայաստանի համար, որտեղ այդ մշակույթը եւ օրենսդրությունը զարգացած չէ, ոնց որ մենք ընտրեցինք պարզ տարբերակը։ Եթե ասենք խորհուրդ տայի, առաջինը կտայի, որ հնարավորինս պարզ լուծումներ գտնեք, որը հասկանալի լինեն աշխատակիցների համար։ Երկրորդը շատ կարևորում եմ կոմունիկացիան, հա, հաղորդակցումը, բացատրելը, թե ինչի sense, թե ինչի նենց, ինչի ենք հենց այդ որոշումը կայացրել, ոչ այլ որոշումը կայացնել, նաև sense ընդունելով, որ կարող է մենք սխալվենք, մեզ ներեք, որ մենք սխալվենք, բայց մենք ոնց որ փորձել ենք լավագույնը որոշել, որը բնականաբար ավելի ոնց որ աշխատակիցների մոտ ավելի հանդուրժող մոտեցում է ձևավորում, ակնկալիքները իրենց ավելի ոնց որ ավելի մեղմ են լինում։ Եվ երրորդը իհարկե շատ կարևոր է, առանց դրա, չգիտեմ, այդ բաժնետիրացման ծրագիրի իրականացումը շատ դժվար կլիներ։ Շատ կարևոր է, որ ընկերությունում կայացած լինի օպերացիոն եւ ռազմավարական մենեջմենթը։ Հասարակ բան է, եթե չունենք հստակ KPI-ներ, հստակ չենք կարողանում չափել կատարողականը, մենք ոնց ենք կապելու բաժնետիրացման ծրագիրը աշխատակիցների կատարողականի հետ։ Եթե չենք կարողանում կապել, մենք մեր նպատակին չենք հասնում։ Եթե կապում ենք սխալ նպատակների հետ, մենք սխալ ուղղությամբ ենք գնում, աշխատակիցները աշխատում են ինչ-որ մի բանի համար, որը ոնց որ թե ընկերության ընդհանուր նպատակին չի ծառայում, հա, այդ ոսկե կապը պետք է լինի ռազմավարական նպատակի հետ։ Ընդհանուր առմամբ ոնց որ այդ խորհուրդները կտայի, իսկ ինչ վերաբերում է բանկը ինչ ծրագրեր ունի երկարաժամկետ, որը խորհուրդն է հաստատել, հենց բաժնետիրացման ծրագիրը այդ օրինակն է, որ հաստատել է խորհուրդը, ունի հեռահար նպատակներ, ինչպես նշեցի, բանկերի համար առավել կարևորվում է իհարկե ռիսկերի կառավարումը, բացի ռազմավարական նպատակներ հասնելուց շատ կարևոր է, որ այդ նպատակները կշռված լինեն, ռիսկերով կշռված լինեն եւ ոչ միայն ճիշտ կառավարվեն, ռիսկերը գնահատվեն ռիսկերի տեսակետից, այլև ձևավորվի ռիսկի մշակույթ։ Դա համար մենք փորձում ենք երկփուլանի ծրագիրը մերը, երկրորդ փուլը կապված է հենց այդ հեռավար նպատակների հետ բանկի եւ ծրագիրը հաստատել է խորհուրդը եւ մենք այդ ամեն ինչը նաեւ նայում ենք կորպորատիվ կառավարման զարգացման տեսանկյունից որպես կոմպոնենտ, պլանավորվում է մոտ ժամանակներս նաեւ ունենալու ենք անկախ հանձնաժողով, խորհրդի հանձնաժողով, խորհրդինքից հանձնաժողով, նշանակումների եւ վարձատրությունների հանձնաժողով, որը իրականացնելու է բաժնետիրացման ծրագրի իրագործման նկատմամբ վերահսկողությունը։ Ունենք այլ ծրագրեր, բայց շատ վառ օրինակ է, թե ինչ հեռավար վարձատրության նպատակներ ունի բանկը։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, պարոն Սարգսյան։ Վերջերս Pixar-ի համահիմնադիր Հովհաննես Ավոյանի հարցազրույցներից մեկն էին ունկնդրում, կարդում, ու այնտեղ մի միտք ի հայտ եկավ, որ բացահայտվեց, որ ինքը կարծում էր, որ եթե Pixar-ում ավելի շուտ բաժնետիրացումը տեղի ունենար, ապա շատ ու շատ խնդիրներ ավելի հեշտ ու արդյունավետ կլուծվեր։ Այս պանելին մասնակցում է Pixar-ի համահիմնադիր պարոն Արտավազդ Մեհրաբյանը,
Ես կխնդրեմ, որ ինքը մեզ հետ կիսվի, թե ինչպիսի մոդելով են իրենք գնացել առաջ ու բացահայտի առանձնահատկությունները։ Շնորհակալություն։ Շնորհակալություն հարցի համար։ Ուրախ եմ այս նախաձեռնության համար Հայաստանում եւ շատ կարեւորում եմ ESOP-ի լինելը, այսպես տարածումը Հայաստանում։ Իդեմ ես կուզեի նշել, որ մենք շատ շուտ ենք սկսել ESOP-ի կիրառումը, ուղղակի մենք ինքներս սովորում ենք եւ կամաց ենք դա եւ շատ կարեւոր է նշել, որ 3 մեծ կոմպոնենտ կա այդ ամեն ինչի մեջ։ Առաջինը կազմակերպությունները իրանք պետք է լավ գիտակցեն եւ հասկանան համ արժեքը դրա եւ ոնց են կիրառում։ Շուկան պետք է պատրաստ լինի, որտեղ շուկան ես ասեի, որ պատրաստ չէր, երբ որ մենք սկսում էինք եւ մենք անհատորեն փորձում ենք մարդկանց բացատրենք այն մարդկանց ում հետ որ տրամադրում ենք, հա, օպցիաները դա մենք շուտ ենք սկսել, բայց այդ գիտակցումը մենք ավելի շատ leadership-ից ենք սկսել, կամանց տարածել եւ հիմա արդեն երևի թե մեծամասնությունը ունեն օպցիաներ, բայց եւ շարունակում ենք ավելի սիստեմատիկ սարքել դա, բայց ամեն դեպքում մոտ մի 3 տարի անգամ առաջ գիտակցումը դեռ շատ կիսահում էր եւ անգամ մենք նոր ինժեներական թիմեր ենք բացում ոչ միայն Հայաստանում եւ Մոսկվայում, երբ որ մենք հիմնադրում էինք արհեստական բանականության լաբորատորիան, այնտեղ առաջի մարդկանց հետ շատ դժվար էր բացատրել այդ օպցիաների գինը եւ մարդիկ ընկալում էին դա որպես benefit ուղղակի իրենց աշխատում եւս մի բոնուս, ոնց որ gym եւ ասենք օպցիա ունեմ, լավ է, տոնա թող լինի, չեն հասկանում իր իմաստը եւ հիմա շարունակում ենք Եվրոպայում տարբեր տեղեր ունենք հիմնադրած ինժեներական խմբեր, հաբեր, որտեղ դեռևս անգամ այսօր այդքան լավ չեն գիտակցում եւ սպարտ կարող եմ ասել, որ Հայաստանում շատ ավելի բարձր է գիտակցությունը այսօր ու մանավանդ IT-ում, ես չգիտեմ մյուս ճիշտ ասած ոլորտներից այդքան տեղյակ չեմ, բայց IT-ում շատ բավականին բարձր է, այսօր Pixart-ում այնքան բարձր է, որ մարդիկ ավելի պայքարում են օպցիա ստանալու, քան ստա աշխատավարձ բարձրացնելու, բարձր ունենալու, ասեմ ձեզ միանշանակ Այդտեղ շատ հետաքրքիր բան է, որ ես պարտեմ, որ Pixart-ը եւ ոնց որ role model-ը, օրինակ է ցույց տալի եւ ոչ միայն Pixart-ի, իհարկե, շատ եւ արդեն առողջ բիզնեսներ եւ այդ 3 կոմպոնենտը, երբ որ կազմակերպությունը գիտի ոնց կիրառի եւ շուկան արդեն հասունացել է, պատրաստ է, այսինքն այն մարդիկ, որոնք որ հասկանում են դրա արժեքը եւ կա վստահության, երրորդ կոմպոնենտը դա վստահությունն է, որ այդ էկոսիստեման պետք է լինի իրար մեջ, իրար հավատալու եւ վստահելու եւ հասկանալու, որ դա միֆ չի, դա ինչ որ խափանք չի կամ ոնց որ ասում էին, որտեղ են մեզ գցում, օրինակ էր, տենց եղանակ չի, այլ իրական շահերի զուգահեռներ է, որ համընկնում է շահերը Այո, այսօր մեր մոտ դա շատ արագ աճում է եւ դառնում է արժեքների ամենամեծ մասը Pixart-ում։ Շնորհակալություն, պարոն Վերաբյան։ Իրականում կոմունիկացիան անշուշտ կարևոր է, բայց նաեւ կարևոր է, որպեսզի անձինք տեսնեն այդ բաժնետիրացման օգուտները պրակտիկ տեսանկյունից Որովհետև եթե մենք հայկական իրականությունն ենք դիտարկում, մեծ հաշվով IPO-ի հնարավորությունները շատերի մոտ շատ հեռավոր հորիզոնում է կարող է երևա, բայց ինքը կապիտալիզացնել այդ հնարավորությունը հնարավոր է դառնում երկու տարբերակով, կամ դիվիդենդներով, կամ եթե ընկերությունը հասունանում է եւ վաճառվում է, այսինքն տեղի ունենում կլանում, կորպորատիվ կլանում։ Այդ առումով ես կխնդրեի, որ պարոն Արսեն Բաբայանը, ով ԱԴԲ-ի
ինժեներինգի ղեկավարն է, տնօրենն է, եւ այդ ընկերությունը ունի այդ փորձառությունը ձեռքբերումների, հա, M&A-ը, հա, միաձուլումներ եւ ձեռքբերումներ եւ կիսվի իրենց փորձով, թե գործնական առումով ինչ խնդիրներ է լուծվել իրենց կազմակերպությունը։ Շնորհակալություն։ Շնորհակալություն հարցի համար, բարև ձեզ։ Իրականում արտավազդը լավ գիտի, բավականին խիստ է մրցակցությունը տաղանդի համար հայաստանյան շուկայում ու այդ զուտ հայաստանյան ինչ-որ արտահայտում չի technology ոլորտում ու Workfront-ն էլ ուներ հստակ խնդիրներ լավագույն տաղանդի ներգրավման հետ կապված մինչև այն պահը, երբ Workfront-ը ինքը գնաց այն ճանապարհով, որ սկսեց տրամադրել RSU-ներ աշխատակիցներին, ավելի long term դեպի կամպանիայի IPO կամ M&A շահագրգռելու համար, այդքան մեծ չէր այդ չափը ու ինքը սենց ընդհանուր պատկերի մեջ կորում է հիմա, երբ արդեն համեմատում ես տենց գիգանտների, որոնցից մեկը Adobe-ն է, իրանց ներկայացրած ESOP տարբեր մոտեցումների հետ ու ես ուզում եմ իմ համար համենայն դեպս ոչ միայն ոչ այնքան կարևոր է այդ package-ների բացարձակ չափը, նոմինալ չափը, ինչքան բազմաշերտությունը ու կուզեի ձեր հարցին մոտենալ sense միանգամից մի քանի տեսանկյունից, որտեվ մի քանի ձև կա, որոնց միջոցով Adobe-ի աշխատակիցներ կան դառնան բաժնետեր։ Նախ եւ առաջ եւ ամենակարևորը, երևի որ ամենաշատն է աչքին գնում, ընկերությանը միանալուց աշխատակիցներ ստանում են sense նախնական grant կոչվածը, նախնական տրամադրումը ու այս մասը, հա, ESOP պլանի այս մասը ավելի շատ լուծում է տաղանդի ներգրավման հարցը շուկայում, թույլ է տալիս կամպանիան տարբեր նոր իր աշխարհագրություններում լինի ավելի ագրեսիվ, ավելի արագ մտնի, ավելի հեշտ մտնի, ինչը որ ըստ էության տեսանք նաև Հայաստանում։ Նու էլի իհարկե գրանտերը ունեն իրենց vesting period-ը եւ այլն, բայց իրենց հիմնական այդ շեշտադրվածությունը գնում է, որ կոնկրետ ինչ-որ հաստիկներ ներգրավելու համար այդ նախնական գրանտը կարևոր է հենց շուկայում, աշխատանքի շուկայում մրցակից լինելու համար։ Բացի դրանից երկրորդ կետը տարեկան հենց գրանտերն են, որոնք տրամադրվում են հաստիկների մեծ մասին, բայց մասնակցության տոկոսը միջինում մոտավորապես 60%, այսինքն ըստ աշխատակիցների performance-ի տարեկան տրամադրվում է լավագույն աշխատակիցներին ինչ-որ թարմացումներ, որոնք տարեկան կտրվածքով նույնիսկ ավելի շատ են չափով, քան այդ նախնական տրամադրվածությունը։ Այս իհարկե լուծում է թե performance-ի խրախուսման եւ թե լավագույն աշխատողներին պահպանելու այդ ինսենտիվիզացիայի հարցը, երկրորդ կտորը։ Երրորդ մասը դա ESPP-ն է, ոնց որ պարոն Զաքարյանը նշեց, Employee Stock Purchase Plan-ը, որի միջոցով Adobe աշխատողները կարողանում են շուկայականից որոշակի տոկոս ցածր ձեռք բերել ընկերության ակցիաները, այս նույնպես բերում է ինչ-որ պահպանման, աղանդի պահպանման խնդիրների լուծման, բայց իմ փորձից, այն ինչ որ ներդրվեց Հայաստանում, իմ փորձից հենց ESPP պլանի ներդրումն ու աշխատակիցների ուսուցումը, թե ինչ է այդ ESPP-ին, ոնց է պետք իրան վերաբերվել եւ այլ, այ հենց էս էր այն կատալիզատորը, որ բերեց նախորդ պանելիստները անդրադարձան սրան, աշխատակիցների այդ գիտակցությանը, ֆինանսական գրագիտությանը, թե ընդհանրապես ինչ է այս, որ ես պրոստը տունաթող լինի չէ, էլի, այսինքն սրան պետք է ճիշտ վերաբերվել, որպես ֆինանսական գործիք, ավելի երկարատև պլանավորման եւ այլն։ Կա նաև stock option-ների տարբերակ, բայց այդ ավելի շատ սահմանափակված է
ղեկավարության վերևի շերտի համար ենթադրում եմ, որտեվ stock option-ներ ունենալով իրանց մինիմալ շեմը էլ ավելի են ինսենտիվիզացնում արժեք ստեղծել եւ արժեք ավելացնել։ Մոտարապես այսքանը մի տարի Adobe-ին Հայաստան լինելու արդյունքում կարծում եմ արդեն կարելի է արձանագրել, որ լավ and solid դրված ESOP պլանը միանշանակ օգնում է աշխատողների ես չեմ ուզում կենտրոնանալ պահպանման վրա, որտեղ պահպանում ենք իրանով խնդրի լուծում չի, պետք է պահպանել եւ որ այդ աշխատակիցները շարունակեն արժեք ստեղծել ու հենց այդ երկրորդ կետն եմ ուզում առանձնացնել վերաբերմունքը աշխատակիցների ընկերության բիզնեսին, իրանց հետաքրքրվածությունն ու մասնակցությունը թե ինչով է իրանց ամենօրյա արած գործը ի վերջո ստեղծում արժեք ավելի մեծ շուկա, ավելի լայն շուկայի տեսանկյունից, այս իրականում այն ռեալ արժեքն է, որ ստեղծել է ESOP-ը իմ փորձում Adobe-ի։ Շնորհակալություն։ Այսօր այս պանելում նաև մասնակցում է պարոն Արտաշես Տոնոյանը, ով երկար տարիների միջազգային ֆինանսական կազմակերպության աշխատանքի փորձ ունի, ղեկավարել է նաև լոկալ ֆինանսական կազմակերպություն, որը աշխատել է հայկական շուկայում, իսկ այժմ էլ ՏՏ ոլորտի ստարտափ է ստեղծել եւ փորձում է իր ունակությունները այդ բնագավառում։ Պարոն Տոնոյան, ուզում եմ, որ մեզ հետ կիսվեք ձեր փորձով միգուցե ու նաև ձեր տեսակետը հայտնեք, թե ինչ է կարծում Հայաստանում, հայկական իրականությունում, որ մոդելը ավելի լավ կաշխատի, ESOP մոդելը, թե ESPP մոդելը, այսինքն ընկերությունները օպցիաներ տրամադրեն, որ հետագայում աշխատակիցները բաժնետոմսեր ձեռք բերեն, թե ինչպես պարոն Ավետիքյանը նշեց իր ելույթում, շատ ավելի էֆեկտիվ կլինի միանգամից բաժնետոմսեր տրամադրել։ Խնդրեմ։ Շնորհակալություն հարցի համար։ Ուղղակի մինչև հարցին բուն պատասխանեմ, տեսեք, ես ֆինանսական ոլորտի եմ գալիս եւ մասնարարպես private equity-ից եմ եղել, ուղղակի ներդրումներ ենք զբաղվել ոչ ցուցակավորված ընկերություններում եւ private equity-ում մոտիվացիոն համակարգը քիչ թե շատ հստակ է, այսինքն ֆոնդ ես կառավարում, ֆոնդը ինչ որ benchmark ունի, այդ benchmark-ից ավելի եթե ցուցանիշը հասնում ես, դրանից ինչ որ բան ես ստանում։ Հետո այնուհանդերձ երբ ես վերադարձա Հայաստան ու այդ վարկային կազմակերպությունը ստեղծեցի, իմ մոտ մոդելը գնաց այսպեսին, ես ունեի իդեա, բայց փող չունեի, գտա հիմնական ֆինանսական ներդրողի 3 տարի հետո վաճառեցի, ես ստացա դրա դիմաց շուտ տոկոս, տղել ESOP չկար, բայց կար պարագություն, որ ընկերության վաճառքի պարագայում, որ ես կիրականացնեմ, կստանամ ինչ-որ մի բան։ Հիմա ստարտափը մեր, քանի որ ես ու իմ համահիմնադիրը, որը որ technical իմ հիմնադիրն է, ես technical background չունեմ, մենք մոտարապես համատեղ մի 30-40 տարվա փորձ ունենք ֆինանսական ոլորտներում, պատկերացնում ենք ինչ է ֆինանսական ոլորտի խնդիրները եւ այնտեղ ուղղակի մատուցում ենք բիզնես process-ների ավտոմատացման ծառայության, դա է մեր նիշան, ունեն բոլորը ինչ-որ ցավեր, այդ ցավերը մենք փորձում ենք ցավազրկել, լավ։ Մեր ընկերությունը 7 ամիս է ինչ գրանցված է իհարկե, բայց legacy-ներ ունենք, այդ ամեն ինչ որ եկել է, ինքը այդպես զրույց չի ստեղծվել, բարեբախտաբար այսօր մենք շահութաբեր ենք արդեն, փոքր ենք, 2 հատ հիմնադիր ունենք եւ ունենք 2.5 հոգի junior to mid մակարդակի ինժեներներ, լավ։ Հիմա կոնտեքստը, որ ես ասած ձեզ նկարագրեցի, ինչ որ ես այսօր ստեղ լսում եմ, ես հասկանում եմ հետեւյալը, որ բոլոր դեպքերում այն ընկերությունները, որոնք որ այսօր բարձրաձայնում են արդեն ESOP-ը ու իրանք հասունացել են այդքան որ բառնել գիտեն, իրենք շուտ ճանապարհ են ասել, այսինքն որոշ նախադրյալներ կան, օրինակ տեսեք, պարոն Սարգսյանը նշեց, որ եթե կատարողականների չափման համակարգ չունես KPI-ս որպես այդպեսին, հա, այսինքն դա նախապայմաններն է, որ դու գնաս ESOP-ին, ապա միգուցե տեղ կունես գործանալ։ Դուք հետեւաբար եթե խոսքը գնում են ընկերությունների մասին, որոնց ես լսում եմ, առնվազն 5-ից ավել արդեն կյանք ունեն, հա, սիներգին 10 եւ իրանք անցել են բոլոր այդ զարգացման этаպները եւ խնդիրը գալիս ենք դրան, թե ինչ են ուզում լուծեն, դա տաղանդի պահպանումն է,
թե ժողովրդավարությունն է բիզնեսի։ Հիմա ստարտափի միջավայրում ստրատեգիան հետևյալն է, եթե դու կարող ես price անես աշխատուժը միջին շուկայականից բարձր, ենթադրաբար այդ ռիսկը պետք է որ չունենաս, որ ինքը քո մոտից կգնա։ Լավ։ Հիմա ասեմ դե դու ստարտափ ես, քո մոտ դրամական հոսքերի սակավություն կա, դու չես կարողանում մեջ անես շուկայի միջին գնին ավելի ցածր ես, այդ դելտան պետք է փորձես փոխարինես երկարաժամկետներով։ Իհարկե դա շատ տրամաբանական ու պարզ է հնչում իմ ասածը, բայց թեկուզ այն որ ասենք average salary կա որևիցե research Հայաստան չկա, բայց domain expertise-ը ձեր իմացությունը գիտեք, որ այնտեղ React developer-ը 1.5 միլիոն դրամից պակաս չկա։ Չհաշված են, որ 90% դեպքերում բոլորը անում են այսպես ասած գրդոն, կներեք որ բառն օգտագործում կամ upfront-ում կամ ինչ-որ համանման միջավայրը, то есть եթե հաշվում ես այդ ամեն ինչը, ասենք ասես ESOP-ի տալու իմաստը իմ պարագայում այսօր որպես շատ փոքր ընկերություն 6 ամսվա կյանքով, որը դեռ Պարզ չի մենք հասնենք հաջողության թե չէ եւ այդ հաջողությունը ինչ կլինի։ Հաջողությունը կլինի այն, որ ես 45 եմ, 50-ում կհասնեմ այն տարիքի, որ կուզենամ ունենամ ստաբիլ դրամական ներհոսք, ստաբիլություն ու այդ ձեռնարկությունից ու լինեմ խորհրդի անդամ ու եւ ինքը լինի ինչ-որ ոչ շատ դինամիկ միջավայրում։ Դա մի տեսակետ է։ Լավ, իսկ չէ, ես ի վերջո էլ այդ ego խաղն եմ ուզում խաղամ, ուզում հերթական բիզնես կառուցեմ, տանեմ, վաճառեմ ու աբլոշկաների վրա ժուրնալների լինեմ, դա մի քիչ այլ մոտիվացիա է ենթադրում, ըստ այդմ դրամաբանությունը, որը որ պետք է կառուցվի, տարբեր է։ Ամփոփեմ հարցի պատասխանը հետևյալ է, ես կարծում եմ, որ հայկական միջավայրը, ՏՏ-ն դրա մեջ առաջատարը, եթե հասունության ինչ-որ ստադիա կա, որ իրանք չեն հաղթահարել, ապա ESOP-ների մասին խոսալը ինքը կարծում եմ վաղեմի է։ Եթե այսօր 22 տարեկան աշխատակցին, որին որ ես ընդհանրենք 2 հոգի ունեմ, ESOP-ով ես չեմ կարող իրանց մոտիվացիան փագել, երբ որ ես իրանց միջին շուկականից ցածր եմ արձադրում։ Օրինակ արտավազդ է նշեց, որ այսօր մարդիկ ավելի շատ են հետաքրքրված 10 տարի ինչ 20 տկա չէ արդեն stock option-ի ստանալով, քան թե աշխատավարձով։ Ինչի, որտեղ իրանց stock option-ը, իրանք արդեն priced round, equity մեջ կոչվում priced round անցել են, թեկուզ փակ է այդ round-ը եղել, չեն հարանացել, բայց 2-3 round-ից հետո իրանց valuation-ը հստակ է ու օբյեկտիվ է ու չափելի է, քանի որ չափելի է, այդ աշխատակից տեսնում է, որ մեկ միավոր շահույթի մուլտիպլիկատորը, չգիտեմ ինչ գործակցով է, տանում է այսքանը, դրա համար ասում կլինի, ես այդ $5,000 որ ես պետք է ավելացնես, որ լավ փող է սպառման համար, ես կդեմ եմ մի կողմ, որտեղ այնտեղ արդեն 100,000-ի 200,000-ի միջև մուլտիպլիկացիա է գնում։ Այդ պարագայում հասունությունը եթե չկա այնպիսի, որը որ թվերով բացահայտեմ, ասեմ իմ կարծիքը, ինքը շատ սուբյեկտիվ է, որ ես banking background ունեմ թվերով, եթե IT բնագավառի ընկերությունը հայկական իրականության մեջ չեմ կարող ասեմ, սպասարկում է տեղական կարիքները, թե հիբրիդ մոդել է, տեղական շուկան է սպասարկում, որի վրա սովորում է, հետո տանում է դադուս ու ինքը ինքնուսուց է ու ինքնուրույն է բարձրացել, որովհետև ի տարբերություն օրինակ արդեն Pixar-ի լոգիկայի կամ Adobe լոգիկայի դու տեխնոլոգիայի ու սկիլերի տրանսֆերը հեշտ ունես, քանի որ դու մեծ էֆեկտիվ աշխատող օրգանիզմի կտոր ես, know-how տրանսֆերը հեշտ է, հա, գիտելիքի տրանսֆերը հեշտ է, դες ESOP-ի վրա փող չես ծախսում, ինքներից գալիս են, ասում են իրավաբաններին լոկալ վճարեք, որ դա ընդհանրապես լոկալիզացնեն ձեր տեղական բանին, հա։ Եթե ընկերությունը ինքնուրույն է բարձրանում ու այդ չի դառնում ինչ-որ մեծ մաս, ապա ես կարծում եմ 4-5-6 տարվա ճանապարհ պետք է անցնի շրջանառություններ ընդհանրենք մինչև եթե 1 միլիարդ է, հաշվենք որ այս ինդուստրիան 1 միլիարդ շրջանառության վրա տարեկան տուն կարող է տանեն հիմնադիրները 20-30% մարժը, ապա մնացածին ESOP-ով մոտիվացնելը կարծում եմ ամենալավագույն գործիքը չի։ Մոտիվացիան էլի պետք է լինի, բայց այլ գործիքների կիրառությամբ, հա, որոնք որ կարան լինեն իր ընթացիկը եւ ընդհանրենք կարճաժամկետը, որը միջև մի տարվա վաստակն է, ուշադրությունն ու ներդրումը այդտեղ գիտելիքը այդտեղ զարգացնես, քան օրինակ այդ երկու կտորը բաց լինի, հա, ու մտածես ESOP-ների մասին։ Այդ մոտարապես այտենց կարծիք ձեզ կարտահայտեմ ես, շնորհակալություն։ Շնորհակալություն։ Դրանպես մի հարց էլ կար, որ կուզեի մեր պանելիստներին տալ, պարտադիր չի, որ բոլորը պատասխանեն, ով ցանկանան պատասխանի, այսպեսի մի դիլեմա կա այս բնագավառում, որը գալիս է դեռ Ադամ Սմիթից, Ադամ Սմիթն է դա բացահայտել ու իր աշխատություններում գրել, ինքը կոչվում է տեսականորեն կոչվում է գործակալության տեսություն, agency theory, դա
principal գործակալ հարաբերություններն են մեր պարագայի, մեր այսօրվա քննարկվող առարկայի շրջանակներում դա սեփականատեր աշխատակից դիլեման է, խնդիրն է։ Սեփականատերը ցանկանում է քիչ վարձատրել, որպեսզի շահույթը աշխատացնել, քիչ վարձատրել, որպեսզի շահույթը դիվիդենդը մեծ լինի, աշխատակիցն էլ հակառակը, օբյեկտիվորեն ուզում է քիչ ջանքեր գործադրի, բայց շատ վաստակի։ Հիմա իհարկե մենք մի այլ դիլեմայի առաջ ենք կանգնած, չնայած դա դիլեմա չի, որտեղ մենք չենք կարող խուսափել կյանքում երկու բանից՝ մահից եւ հարկերից, այդպես կարծիք կա, բայց արդյոք ESOP-ը թույլ է տալիս Սմիթի այս խնդիրը լուծել։ Ինչ եք կարծում։ Կարծում եմ ես principal agent theory-ի նկատմամբ ունեմ այս կարծիքը, որ այդ խնդիրը երբեք չի լուծվում։ Այսինքն այն պահին, որ մենք կարանք ասենք principal-ի ու agent-ի հետաքրքրությունները մեկ են, մենք արդեն գործ ունենք երկու principal-ի հետ, ոչ թե principal-ի ու agent-ի։ Միանշանակ կարծում եմ, որ օգնում է թույլատրել այդ լարվածությունը, բայց ակնկալել, որ այդ խնդիրը լուծվելու է ու principal-ներին եմ հիմա խոսքս ուղղում ու մտածել, որ եթե կա ESOP-ը արդեն վերջ, ուրեմն ձեր employee-ները, ձեր agent-ները 100%-ով հետևելու են ձեր հետաքրքրություններին ու հանգիստ նստել, այդ միանշանակ կարծում եմ տենց չի։ Ես կարող եմ ավելացնել, տենց մի չի։ Այսինքն ես կարող եմ հիշել Մարքսին ու ասել, որ անտագոնիզմը միշտ կլինի կապիտալի սեփականատիրոջ եւ ռեսուրսի միջև տվել պարագայում աշխատուժի։ Այդ իհարկե ես ճիշտ ասած ես ասեմ առաջի կրթությունս ֆունդամենտալ տնտեսագիտական է եւ Մարքսին, քանի որ սովետական միությունում եմ ծնվել ու տեսել եմ 91-ը, Մարքսը իհարկե սևասեր է, բայց ես վերջի տարիներս որ սկսեցի նորից ընթերցել դասական տնտեսագետներին ու լինելով բիզնեսի մեջ համ որպես վարձու աշխատող երկար ժամանակ, աշխատելով ինստիտուցիոնալ կառույցներում, փոքր մասնավորներում, պես ավելի առաջադեմ կառույցներում, պակաս առաջադեմ կառույցներով, ճիշտ ասած, կարծում եմ, որ ESOP-ը այդ հարցը չի կարող լուծել, ինքը կարող է նպաստել ինչ-որ խնդիրների, բայց չի կարող դա լուծել, որովհետև շատ պարզ պատճառով, որովհետև կա ոչ էֆեկտիվ շուկաների գաղափար, որի ես հավատացողն եմ, ինֆորմացիոն ասիմետրիաների գաղափար եւ հետեւաբար եթե դու գիտես, որ ESOP-ի որպես սեփականատեր բիզնեսի ESOP-ի միջոցով դու էլի կարաս հաշվես ու ստանաս, որ ESOP-ը քեզ ավելի ձեռնատու է տալ, քան թե ինչ որ ընթացիկ ծախսեր կլինի, դա կանես։ Իհարկե դա դժվար է իրականացնել պրակտիկ վիճակում, բայց ինձ թվում է ինքը էլի zero sum game-ի տակ կարող մցվի։ Այդ լոգիկան, բայց այդ որպես կատակ վերցրի, կարող թեթև կարծեք, էլի այդպես ֆունդամենտալ։ Եթե կարելի է ես էլ ավելացնեմ այս թեմայի շուրջ, որովհետև ի սկզբանե եկեք նայենք, եթե որ դուք վարձում եք ինչ-որ մեկին եւ չկա շահագրգռվածություն, հա, առանձին, ինքը աշխատում է միայն իր պրոֆեսիոնալ նեղ մասնագիտական շրջանակներում եւ կոպիտ ասած վարձկալ է եւ ինքը շատ դեպքերում իր անձնական շահերը եւ իր շահերը կարող են ընդհանրապես չհամընկնել, եթե ընդհանրապես հակա չգնան կազմակերպության միսիայի եւ շահերին, հա։ Եվ ինչա տալի ESOP-ը ինքը իրականում միայն tool է, մեխանիզմ է, որը որ ձեզ օգնում է մարդկանց շահերը զուգահեռել։ Այսինքն եթե մարդը հասկանում է եւ այո դառնում է նույն ձևի principle, այդ դեպքում դա իհարկե այդպես սև ու սպիտակ չի, պետք է ամեն կողմից աշխատել, մենակ այդ մեխանիզմը չի երիկ, բայց եթե կա հստակ նպատակ, եթե կա հստակ նպատակի հավատ, եթե կա այն բոլոր գրավականները եւ ճիշտ մասնագետները, հա, թիմում հավաքված, որոնք որ հասկանում են, որ իրանց ներդրումը իրանք դառնում են այդ ամբողջի մի մասնիկ ստանալով ESOP-ը եւ իրանք կարողանում են իրանց աշխատանքով տեսնել, որ կազդեն այդ արժեքի ձևավորման վրա, որտեղ ESOP-ը հավատք է։ ESOP-ը չունի ֆիքսած արժեք իրականում։ Եվ եթե մարդիկ հավատում են, իրանք կարողանում են հավատքը մատերիալիզացնել, սարքեն իրականություն։ Դա շատ կարևոր բան է։ Բայց դա միայն կատարվում է պինդ թիմերում, երբ որ կան շատ ուժեղ մարդիկ իր հետ հավաքված,
եւ շատ հստակ նպատակ իրենց առջև։ Ես էլ մի բան ասեմ, եթե կարելի է։ Ես Աբրանը Արցախում էինք Թեքվիկի շրջանակներում ու հենց այս թեմայի մասին ուղիղ մի ժամանոց ելույթ եմ ունեցել, որովհետեւ չկրկնեմ, կարող եք մանգա YouTube-ում նայեք Թեքվիկ Արցախում ESOP-ների հետ կապված ելույթները, բայց որովհետեւ կարճ երկու բառով ասեմ, իրականում կարևոր է այդ ստրուկտուրան թե ոնց է ներկայացնում, որովհետեւ շատ կարևոր է եւ կարճաժամկետ եւ միջնաժամկետ եւ երկարաժամկետ ակնկալիքները խարսխել։ Եվ մի բան շատ կարևոր, որ շատ հաճախ չի խոսում դրա մասին, ESOP-ներ եւ այս ամբողջ բաժնետիրացման սխեման ինչ են թույլ տալիս։ Թույլ է տալիս խուսափել անհարկի ու անարդյունավետ մրցակցությունից, հեսա կբացատրեմ ինչ մասին։ Այսինքն քո աշխատողը ոչ միայն կարա գնա քո մրցակցի մոտ, այլ կարող է դուրս գա ստեղծի իր ընկերությունը, քո մրցակից ընկերությունը։ Բայց այդ մարդու բանը ցանկությունը հաճախ լինում ընդամենը այդ ընկերության կամ բիզնեսի շահույթից ավելի մեծ մասնաբաժին ունենալու ձգտում է։ Ու այդ մարդը իրականում վիճակի չէ, պատրաստ չի գնալ ու մտնել նոր բիզնեսի մեջ, գրել դրա ամբողջ ծանոթությունը, ասենք մտնել շատ մեծ մրցակցային շուկա, սկսել ընկերության հաշվապահության մասին մտահոգվել, կադրերի մասին մտահոգվել եւ այլն։ Երբ որ դու ունես երկրում այդպիսի համակարգ, դու թույլ ես տալու մենակ դուրս գալ բիզնեսից եւ ստեղծել նոր ընկերություն, մենակ այն մարդկանց, ովքեր իրականում այսպես հոգեպես պատրաստ են դրան եւ արդյունքում իրանք չեն ձախողելու, չեն դեպրեսիայի մեջ ընկնելու, որից հետո կարող է լուրջ խնդիրներ ունենան։ Այսինքն սա իրականում ֆինանսական առողջացման նաեւ գործիք է։ Դու քո աշխատողին թողելով, որ քո մոտ երկար մնա, իրան ձեռց ես պահում ավելորդ արկածախնդրությունից։ Քանի որ IT ոլորտը ու ոնց որ ես երկու հարցերը միացվել են իրար, պրինցիպալ agent երբ առաջանում կոնֆլիկտը, երբ որ կառավարումը առանձնանում է սեփականությունից, հա։ Ու բնականաբար սեփականատերը մտածում է շահութաբաժնի շահութի մասին, հա, իսկ կառավարվող օղակը հիմնականում ասենք պրոֆեսիոնալ կառավարողները իրենց բենեֆիտների մասին են մտածում, աշխատավարձ է, դա չգիտեմ տարբեր արտոնություններ են եւ այլն եւ այլն եւ այլն, ու այդ բախումը լինում է, հա, դա չի ուզում որ շատ ծախս լինի, այլ ուզում է որ շատ ծախս լինի ու դրանից շահի։ Հիմնականում IT ընկերությունները ոնց որ իրանք սեփականատերերը անմիջապես ներգրաված են կառավարման մեջ, ու այդ տեսակետից ես չեմ համարում, որ դա է այդ խնդրի լուծման համարը, հա, այսինքն այդտեղ այդ կոնֆլիկտը մեծ չի, հիմնականում տենց որ ներգրաված են, ասենք ընտանեկան ընկերություններում այդ խնդիրը մեծ չի ու իրանք այդ խնդիրը ավելի էֆեկտիվ են կարողանում լուծել։ Երբ որ արդեն մեծացան, որոշակիորեն համաձայն եմ իմ գործընկերների հետ, կարող է գրագետ կառուցված ESOP ծրագիրը մեղմել այդ բանը, բայց վերջնական չի լուծի, երևի թե պետք է չի որ լուծի, պետք է այդ կոնֆլիկտը լինի, որտեղ դա ինչ որ առումով շարժիչ ուժ է հանդիսանում։ Կալցիոն կիսում եմ ձեր տեսակետը, որ անշուշտ այդ խնդիրը չի լուծի, Սմիթի առաջ քաշած այդ խնդրեմը չի լուծի, բայց ինքը անշուշտ մեղմում է։ Ու դրա վառ ապացույցը ամերիկացի գիտնական Լուիս Կելսոյի 58 թվականին հրապարակված կապիտալիստական մանիֆեստն է, որի հիման վրա հետո Ռեյգանը իր տնտեսական քաղաքականությունը առաջ տարավ, պարոն Գաբրիելյանը հիշեց Թետչերի կառավարությանը, ընդ որում նախկին սոցճամբարի երկրները, այդ թվում նաև Հայաստանը որոշակի բան որդեգրեցին դրան 90-ականների սկզբներին, որ չստացվեց, մի շարք երկրներում չստացվեց։ Ինչևէ, ինքը գործիք է, որը թույլ է տալիս մեղմել այդ խնդիրը, բայց անշուշտ չի լուծի։ Շնորհակալություն ձեզ։ Ես ուզում եմ շնորհակալություն հայտնել Video Armenia-ին այսօրվա շատ գեղեցիկ հրաշալի ու կարևոր միջոցառումը կազմակերպելու համար իմ անունից եւ պանելիստների անունից։ Հուսամ մեր մտքերը բոլորիս համար հնչեցրած օգտակար կլինեն առնվազն մտածելու, առնվազն վերանելու թեկուզ ոչ բարձրաձայն, թե ինչպես կարող ենք մենք մեր միջավայրում, մեր փոքրիկ միջավայրում, ամեն մեկս մեր միջավայր ունենք, լուծել այդ խնդիրը կամ մեղմել այդ խնդիրը, principal agent խնդիրը։ Շնորհակալություն պարոն Շիլինգարյան, շատ լավ կազմակերպում։